մեկ
Բոլորին գիտեք սա նորարարական համաֆինանսավորվող եւ մարզային համաֆինանսավորվող դրամաշնորհների այս ցիկլի երկրորդ մրցույթի երկրորդ վենչուրային ֆորումն է։ Այս մրցույթի փուլին մասնակցեցին 79 թիմեր, բավական լավ քանակ է հաշվի առնելով, որ տարվա մեջ մի քանի մրցույթ ենք հայտարարում, եւ 25-ին, որը ժյուրին մեզ կների մի քիչ շատ են, հնարավորություն տվեցինք մասնակցելու այս միջոցառմանը, այսինքն ներկայացնելու իրենց ծրագրերը, գնահատվելու եւ հաջողվելու։ Անկախ կստանաք դրամաշնորհ, թե չեք ստանա, ամեն դեպքում անելու ենք ամեն ինչ, որպեսզի դուք հաջողվեք։ Մինչև գալը մի հատ հետաքրքիր վիճակագրություն էի նայում, Հայաստանի ամենահաջողված նորաստեղծ եւ գործող կազմակերպությունների մոտ 80%-ից ավելին այս ծրագրի շահառուներն են։ Chris, Brender, Forrest բոլորը, այսինքն դա նշանակում է, որ կարևոր մի լավ բան ենք անում բոլորով, անում եք դուք, որ մասնակցում եք եւ աշխատում եք, անում է մեր ժյուրին, որ ոչ միայն գնահատում է, նաեւ իր խորհուրդներով է օգնում եւ կարծում եմ անում են այն կազմակերպությունները, որոնք ֆինանսավորում են այս միջոցառումը, կառավարությունը, բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարությունը, համաշխարհային բանկը, նաեւ ուզում եմ ասել մեր կազմակերպության ձեռնարկություն ինկուբատոր հիմնադրամի աշխատակիցները, որոնք ավելի քան 10 տարի նմանատիպ ծրագրեր են այսքան ֆինանսավորման իրականացնում։ Հաշվի առնելով, որ չնայած Հայաստանում դիմակներ չեն կրում, բայց կոവിഡ്ը դեռ չի լքել մեզ, դա համար որոշեցինք բոլորին չհրավիրել, դե չէ դա լիճում ուղղակի տեղ չէր լինի։ Երկու օրվա, այսինքն այս ներողություն եմ խնդրում, որ ստիպված ենք լինելու մասնակիցներին այսօր երեկոյան հրաժեշտ տալու, որովհետև վաղը գալու է երկրորդ փուլի ելույթ ունեցողները եւ նաեւ սահմանափակել ենք կներեք ձեր թիմերի մասնակիցների քանակը, որոշեցինք ամեն դեպքում զգուշ լինել, որովհետեւ կարծում եմ առողջությունը կարևոր բան է մեր կյանքի համար։ Եթե առողջ չլինենք, լավ չենք մտածի, այդ ժամանակ լավ գործեր չենք կարողանա անել։ Ուզում եմ առաջից օգտվելով հատուկ շնորհակալություն հայտնել մեր ժյուրին, եթե նկատել եք մեր ժյուրին չի փոխվում, չի էլ փոխվելու, որովհետև դա իր մեջ ունի կարևոր խորհուրդ, կարողանում ենք ակումուլացնել հաջողությունը, այսինքն իրենք կարողանում են երկար ժամանակ տեսնել կազմակերպությունների, նաև շատ կազմակերպությունների, որոնք խրախուսում ենք, որ մի քանի անգամ դիմեն, որը մեր մոտ շատ լավ է գնահատվում, եւ նաև ժյուրի անդամներ են մարդիկ, որոնք կյանքում հաջողվել են, դա շատ կարևոր բան է, այսինքն հաջողակ մարդիկ, որոնք կարողանում են ոչ միայն իր հաջողությամբ կիսվել, այլ նաև ձեզ ուղղորդել։ Դա համար ուզում եմ ասեմ, որ ամենակարևորը ձեր ելույթներն են եւ այն, որ կարողանաք այսօր տանել այս դահլիճից, դուք իրար հետ չեք մրցելու, այսինքն մենք չունենք դրամաշնորհների սահմանափակում, դուք պետք է համոզեք ժյուրին։ Դա սուբյեկտիվ է լինելու, դուք բոլորդ ամենալավն եք, բայց պետք է ուղղակի համոզեք ժյուրին, որովհետեւ ամեն ինչ սուբյեկտիվ է կյանքում։ Եթե մի բան դուրը չեկավ, տրամադրություն չունեցավ, կամ չկարողացար համոզել, բարձր չես գնահատվելու։ Դրա համար փորձեք գրավել ժյուրին։ Դա ամենակարևոր հանգամանքներից մեկն է։ Անկախ կստանաք դրամաշնորհ թե չեք ստանա, մենք շարունակելու ենք ձեր հետ աշխատել, որտեվ կարծում ենք սա է Հայաստանի ապագայի հենասյունը։ Այսինքն մենք եւս մեկ անգամ ամեն դաժան անցած տարվա ընթացքում կոവിഡ് պատերազմ համոզվեցինք, որ ուրիշ ելք չունենք։ Եթե առաջ ինչ-որ մարդիկ կային, որ դեռ կասկածում են, հիմա ինձ թվում է դրանք երևի թե արդեն շատ քիչ են։ Դա ուզում եմ նախ անվանական շնորհակալություն հայտնել մեր ժյուրին, Արամին Փախչյանյան, շնորհակալություն Արամ ջան, որ մեզ հետ ես, Արտաշեսին Վարդանյան, շնորհակալություն Արտաշ ջան, Ռուբենի Սիմոնյան, շնորհակալություն Ռուբեն ջան, Լիլիթին Հովանեսյան, մերսի շատ, եւ Անահիտը ստեղ է, Անահիտ ջան, շնորհակալություն, ուղղակի Էլինան ճանապարհին, Էլինան մի քանի րոպեից կմիանա, մենք տեխնիկական խնդիր կար, Էլինան էկոնոմիկայի նախարարությունից է, մենք ամեն դեպքում կարծում եմ շատ շնորհակալ ենք Էլինային, որ կարողացավ նաև այս աշխատանքային նորով մեզ միանալու։ Եվ նաև շատ ուրախ եմ, որ մեզ հետ է նաև Վիկտորյան, որտեղ է Վիկտորյան։ Բարև գեղեցկուհի։ Վիկտորիային բոլորը ճանաչում եք, մեր շատ
կարևոր նախարարության շատ կարևոր փոխնախարարուհիներից է։ Վիկտորիա ջան, խնդրեմ, ուզում եմ մի քանի խոսքով կիսվես մեզ հետ։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլոր ներկաներին, հանձնաժողովի անդամներին, մասնակիցներին։ Նախ եւ առաջ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի իդեմս Բագրատ Ենգիբարանին եւ իր թիմին։ Ֆանտաստիկ աշխատանք են կատարել։ Ես ներկա եմ եղել 2 շաբաթ առաջ, եթե ճիշտ եմ հիշում, bootcamp-ին, որտեղ որ արվում էր տարբեր workshop-եր, գիտելիքի փոխանցում, հնարավորություն եմ ունեցել ծանոթանալ բոլոր թիմերի հետ, լսել իրենց գաղափարները։ Շնորհակալ եմ Բագրատ ջան եւ ամբողջ թիմի յուրաքանչյուր անդամին, ովքեր որ այսքան գործ են արել։ Կուզեմ մի հատ շատ կարևոր բան նշել, որ ներկայիս դրությամբ բարձր տեխնոլոգիական ոլորտը մեծ դեր ու նշանակություն ունի երկրի զարգացման, երկրի տնտեսական զարգացման գործում եւ ի շնորհիվ ձեր գաղափարների ոլորտը պետք է զարգանա եւ կցանկանամ բոլորին հաջողություն մաղթել, պայքարեք ձեր գաղափարների համար, իրականացրեք դրանք եւ անգամ եթե ինչ-որ մարդիկ այսօր չկարողանան հասնել իրենց նպատակին, ես համոզված եմ, որ դուք հաջողելու եք հաջորդ տարբեր դրամաշնորհային ծրագրերին, որը նույնպես իրականացնում է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը, նախարարությունը եւ այլ կառույցներ։ Հուսահատվել պետք չի, գնում ենք առաջ, պայքարում ենք մեր գաղափարների համար։ Իսկ համոզված եմ, որ թե EIF-ը թե նախարարությունը միշտ պատրաստ է յուրաքանչյուր հարցում աջակցել եւ օգնել, որպեսզի ոլորտը ավելի արագ զարգանա։ Ես ուզում եմ նաեւ շատ շնորհակալություն հայտնեմ հանձնաժողովի անդամներին, որովհետեւ ձեր ժամանակի համար, ձեր գիտելիքի համար, ձեր պրոֆեսիոնալիզմի համար շնորհակալ եմ բոլորից, մասնակիցներից, ժյուրիից։ Ես հաջողություն եմ մաղթում, գնանք առաջ, սկսենք, լսենք նոր գաղափարները։ Մերսի շատ։ Մերսի Վիկտորիա ջան։ Մինչև սկսելը տեխնիկական մի քանի հարց կուզենայի նշել։ Մենք ուղիղ եթերում ենք։ Հենց որ դեր թիմակիցներին, մյուսներին կարող եք ասել, որ ձեր ելույթները նայեն, եթե ցանկություն ունեք, որը կարծում եմ լավ հնարավորություն է։ Նաև ձայնագրություն հետո դες գտանք, կարաք մի հատ նայեք, բան տեսնեք, ինչներ լավ, ինչներ վատ այդ մասով։ Ուզում եմ ծանոթացնեմ, չնայած ծանոթ եք մեր հրաշալի գործընկերներին, մենք ստեղ ունենք Իրմային, Իրմա ջան, ճանաչում ենք, ես Արամն է, որը Արամ ջան, դու ստեղ ես եւ Անին ուրա։ Հա, եւ Անին ճանաչում ենք։ Այսինքն Արամը, Իրման եւ Անին ամեն ինչ կանեն, որպեսզի ձեր կյանքը լինի այսօր հրաշալի, որովհետեւ սա միայն գործ չի։ Մենք ուզում ենք, որ նաեւ իրար հետ շփվեք, նաեւ կարողանաք վայելել այս գեղեցիկ արևոտ ձմեռային օրը։ Նաև ասեմ, որ մի փոքր Իրման եւ Անին ակտիվ մասնակցելու են process-ին, ներողություն եմ խնդրում, եթե ստիպված լինենք ձեզ նաև ընդհատել, որովհետեւ ժամանակի սահմանափակում է լինելու։ Դա ոչ միայն ստիպված ենք անել, որովհետեւ մասնակիցների քանակն է շատ, այլ նաև ուզում ենք նաև այդ մշակույթը, այսինքն շատ կարևոր է, որ դուք պետք է կարողանաք շատ կարճ ժամանակում կարող հասցնել ձեր ասելիքը։ Այսինքն ուզում եմ ուշադրի լինեք Իրմային, որը նաև դες կհուշի, քանի րոպե է մնացել եւ ինչքան երբեք վերջացնելու կամ սկսելու ձեր ելույթը։ Հիմա ես բոլորին ուղղակի լավ եմ ցանկանում, ես կլինեմ ձեզ հետ բոլորի այդտեղ եւ երևի խոսքը փոխանցեմ արդեն Իրմային։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, միջև բուն մեր ներկայացումներին անցնելը կուզենայի մի փոքր տեխնիկական հարցեր քննարկեինք, ուրեմն 20 րոպե է տևելու ընդհանուր ներկայացումը, որից առաջին 10 րոպեն ներկայացնելու են թիմերը իրենց պրոդուկտները, գաղափարներն ու լուծումները, իսկ մնացած 10 րոպեն արդեն հարց ու պատասխան։ Նաև ես ունեմ ինձ մոտ այս մեկ նշանը, սա նշանակում է, եթե ձեր ներկայացմանը մնացել է 1 րոպե, ես կցույց տամ սա, այսինքն պետք է
ամփոփեք ձեր միտքը եւ ներկայացնեք ամենակարևոր կետերը, որը դեռ չեք ներկայացրել։ Նաեւ մի փոքր օրակարգին էլ ծանոթեցնեմ։ Ուրեմն ունենալու ենք մինչև լանչը ունենալու ենք 7 ներկայացում, իսկ հետո արդեն 6 ներկայացում ժամը 3:30-ից հետո։ Կարծում եմ այսքանը, եթե հարցեր չունեք, տեխնիկական հարցեր այսքանն էին, եւ առաջին թիմը, որ կուզենայի ներկայացնել, դա 3 ձուկն է եւ կներկայացնի Ագաթա Բադալյանը։ Համեցեք։ Բարև ձեզ, վախենալու է լինել առաջինը։ Ես բայց անգլերեն եմ անգիրս արա, այսպես ասած։ Okay, սկսեմ։ Hi, my name is Agata. I'm an illustrator and co-founder of Zook. Zook is an AI technology that converts simple photos into stylish illustrated portraits. We call it one-click artwork, and we truly believe that art is for everyone. I have been working as an illustrator for 15 years, and can you please draw me is the question that I was asked every single day. I realized that people love an artist to draw their portraits, and I was drawing. And each time I drew them, I saw how happy they are, how spread their portraits all over the media, and all the time they are coming to me and say, "Thank you so much, you made my day." So this inspired me and my 2 very close friends to create a company where people just were sending us their photos and we were drawing them in different art styles. Then we print them on various products like phone cases, t-shirts, phones, socks, and you won't believe even underwear. And we just package it and send it to them. But in some point we drawed and sold about 300 plus handmade drawings, and in some point we realized that we need to scale the market, which was really impossible as everyone was done by hand and our customers need to wait several days to receive them. So we didn't know what to do. Fortunately, we've met AI guys, and together we have crafted an algorithm that converts photos into illustrations and learned to draw just like us. And we saw an opportunity in all of this. We saw that people love to see the artistic versions of themselves very much, and they are ready to pay for it. And also we saw that artistic applications now have very large revenue potential. So we have created a technology that converts photos into illustrations and videos into animations. And based on that technology, we have released mobile and web applications where people just super easily can upload their photos and get illustrations, or upload their short videos and get this kind of animations. And also we understood that this is a very security-friendly way to express yourself online. So we have tested our apps and saw that people love it, download it, and use it. But also we understood that our target audience are people who need to create visual content every day. And this is, of course, TikTok, Snapchat, and Instagram generation. And also we explored the market and saw that people love to spend a lot of money on creativity applications. And only in May, they spent $220 million on video and image applications, and we want to be one of them, of course. So a little bit about our technology. We've got an AI breakthrough because our team is able to create new artistic AI models just in 5 days. Here in the left, you can see handmade drawings of our artists, and in the right, you can see AI drawings. And this is my favorite slide. I am asking people to see the difference between these drawings, and 75% of them cannot see any difference. But if you've got a sharp eye, you will see that the second one was created by a human, and the others are created by AI. So currently we are working on animation feature, and now our users can upload their videos and get this kind of animations. And now we are working on live video feature, which we are doing with Snapchat.
We are partnering with Snapchat, and we are going to have cross-promotion with them, and we will be featured with them, and with their help, we will make real-time videos very soon. So, this is our traction so far. Actually, we've got 400K portraits generated in 133 countries. We've got 30K monthly active users. And we spent $0 on marketing, but gained some international media coverage, and we have 15 API and SDK requests. This is our competitors. Of course, we have competitors, and all of us are AI-driven, but unlike them, we can very quickly create new art styles. We have animated video, and so we will have live animations. Our business models. Business model is subscription plan based on subscriptions. So we will have subscriptions for monthly, yearly, and forever plans. And also we are testing API and SDK market. Our marketing strategy. Actually, we have tested all of them. We have tested social media posts, CRM, and email marketing, but we understood that the best way for us is influencer marketing, because a lot of traffic just are coming from the people who are from the influencers who are advertising us. And this is our roadmap for 18 months. We are going to create new artistic styles for video and for animation and for avatar creation. We are going to implement subscription plans. We will work on the growth of the application's users, and we are going to implement many fancy and trendy features in the app and editor. So with this grant, with the 50K, we are going to hire senior iOS developers and senior product manager to develop our application and to develop the product and to make it better. But actually, we are raising 300K, and this amount will go on product development and on marketing. So this is our team. We are professionals in art and design, technology, and marketing. We have been working together for a very long time on different projects, and we have very experienced advisors in our team. Thank you very much, and I will be happy to answer your questions. One question puzzles me. You said your features as compared to other products. Yeah. But is this, are all of those features going to be in one single app, or are they going to be spread across different apps? No, in our application, you mean? Yes. Yes, only. It's just one app doing all those. Yes. Okay. In our application, people are able to upload photo, to create avatar, upload video, to create animation in different art styles. Okay. Thank you. Okay. So then they are able to upload this into TikTok, yeah? And so because you said that you will mainly distribute through these channels, yeah? When people are uploading their photos or videos, they will convert it in our application, and then they can super easily share it whenever they want, yeah. Okay, so on social media and TikTok, Instagram. So what it takes from TikTok to create such kind of feature into its app? Actually, they have it now. There's a feature, but it is open only for China, not for Europe or America or other countries. We've got an anime feature. They convert videos into animations, but they didn't distribute it yet to other countries. But they have it. They are not our competitors, as they are social media, but we are just an editor for in animations and art. So people can create this and then share it in their social accounts in TikTok or other media, social media. Great. Yeah, yeah, well, I was actually quite related. So have you, as I understood, you have contacted Snapchat and yes. you're partnering with them. My question was if you have ever worked with content creators, professional content creators, well-known YouTubers, well-known Instagram faces. What is their feedback?
We had worked with 2 influencers, not big one, middle influencers. They were happy. They created a video. They posted in their accounts, and a big amount of traffic came to our app from that post. So what was their feedback? Are they going to use that all the time, or is it just one-time fun, and they will just switch to the other tools and means? So we have. My question is coming Yeah. from the fact that things like this may be funny one time, second time, and then for professional creators that push their own image all the time, push their content, that's not probably going to be a huge hype all the time. Like in a year or so, everybody will be bored by all the same thing happening over. I will agree with you if we will have only one art style. But if we are going to have like up to 15 art styles... My question is, if they think so, that's your opinion. Yeah. Have you talked to them? Do they think that way? I didn't talk with anyone who is doing this, but I've got research that Snapchat, for example, he has this kind of lens with the Disney faces, and they've got like, I won't say the exact number of the people who are using it, but they've got a huge amount of users. I know. This is why they contacted us, and this is why we're collaborating with them to create more art styles, because they saw that there is a need of this kind of... Let me put my question forward. See, their interest is to create a hype. The hype is gone, they don't bother. They don't care about you. They care about their business. Your interest is to stay on, to be prolonged in time, right? So my question is, what do you think about retention? What do you think about people keeping using your tool for a longer period of time? Because every hype will create some additional users, but they will soon be gone, and getting new and new users all the time will take effort all the time, right? So how do you, why I was asking about content creators, because these are people that keep doing this job. So if they are going to use your software for a long time, then that's a good point that will prove your ability to retain. If not, then the minor creators that are not even creating often things will even lesser be interested in using you for a longer period of time. So that's why my question comes. I understand absolutely, and I'm agree, but we have only 2 art styles now. We have one style, with video one style, and we have 13K 30% of retention right now with zero marketing. But if we are going to create many art styles, because we are able to create it very quickly, I think the retention and the interest will be all the time kept. This is what I think, yeah. Okay. Maybe another question on another end. So what is your exit strategy, and what do you think when it will be the time to exit? I think our exit will be like in 2 years. Now we are actively in contact with TikTok, with Snapchat, and with Netflix. So they are interested in our product and our technology, mainly in the technology and in the team. So I think if we grow enough, I think in 2 years we will be able to have an exit. This is what I think right now. Maybe something will, I don't know, something will change in technology or in the world. And what is the threshold for this growing enough? I hope we are redesigning our application right now, and we are going to, in the upcoming 18 months, to gain about 70K paid users. So I think. But anyway, your intention is to just sell the product as soon as possible, right? So not. This is one of the opportunities. This is one of the opportunities, and this is one of the ways that we are going to develop ourselves. So we'll see. So why would like Snapchat think about sort of acquiring you? Like in their value chain, where are you fitting, which is like interesting? Is it like a team acquiring thing, or you are adding, I don't know, some X million users to them with higher retention, or
Is it just a technology acqui-hiring or like product acqui-hiring which adds on some features to them or something else? Why would Snapchat or TikTok or anybody else would be interested? They are actually interested. They already are interested because we are speaking to them right now. And okay, if they are interested, what are they interested in? In if the this technology, is not, okay. in the technology, the first, and in the second, the team which is able to create this kind of technology. Currently chargeable, and how much revenue are you generating monthly, and what is your growth path for the app itself? No, we do not. We don't have revenue right now, but we are going to implement it in upcoming 6 months. Okay, how much do you plan to charge? We have to test actually the price because there is a variety of the ways of charging them, so we can make some subscription for monthly, yearly, and forever plans, and there is a possibility to charge per style. So we are not sure yet. Or the download, for example, how much your competition is charging? Downloads? You mean charge for downloads? Yeah. Just for the download, not other options. I mean, just. And I think the download. No, the app will be. The people can download it for free, and then inside of the app they will have an in-app purchases. Այլ հարցեր չունենք։ Merci. Լավ, շնորհակալություն։ Մինչև հաջորդ թիմին անցնելը կխնդրեի, որ բոլորը դիմակներ կրեք եւ թիմերին եւ ժյուրի անդամներին, հյուրերին, եթե հնարավոր է։ Եվ անցնենք հաջորդ թիմին։ Հաջորդ թիմը մեզ մոտ 52 պրոդն է եւ կներկայացնի Նարեկ Թոթոլյանը։ Բարև ձեզ։ Ես էլ կփորձեմ անգլերենով ներկայացնել։ Աչի փող։ Ներկայացում 52 պրոդ թիմը։ Let's imagine Mike is 35 years old and married with father of 3 children. Mike is a passionate beekeeper and produces with some high quality honey in his farm. And in his farm he possesses many horses that attract the attention of tourists passing around. Mike meets some financial difficulties at the end of each month because he has a loan of $100,000 that have been refunded over the next 10 years. Mike has an individual house, and to improve his financial situation, he decided to provide hosting services to tourists, because in his individual house he has capability to accommodate from 2 to 4 people for tourists, and it will generate additional revenues. At the same time, we have this family with 4 children, and they love passing their weekends on the agriculture farms that they consider very useful for the education of the children, to be close to the nature.
So the issue is to create a better way for the interaction of these people, and we decided to create to find a solution for this. And let me to introduce the the problem is how to get the best from the rural experience-based tourism for the small and mid-size farms. For this, we are working on an application 52 Prod to meet the problems with the interaction for the tourism for the sector in authentic tourism, including national folklore and traditions. So let me to introduce our application, which is a platform allowing farmers to expose and to get spotted from their offer in hosting services, and to get easily spotted. Our application includes simply features of by geolocating and selecting the preference categories. We can easily find nearby our farmers that, which can provide their hosting and activity services. This is our user interface prototype. We have already realized the backend, and now we are working on the front end. So this is just, we have also for the farmers landing page, the notation system that the users can easily be informed about the feedbacks they received, and it is updated every week, month, and year. So the feedbacks for the trust of good services. So the size of this market represent, according to the Fortune Business Insight magazine, $69 billion in 2019, and for a compound annual growth rate of 7.5%, and for the next 8 years, it will reach the level of global size, $117 billion. Our business model includes our business model consists to take a 10% commission from each transaction, and to generate additional revenues from the advertising. And based on financial reports of similar platforms such as Airbnb, we deducted that the approximate value generated by one registered user equals $34. And our main objective is to occupy 10% of the global market within 3 years. Our competitors offer a huge package of features, and that feature separately have some of our components. But our platform can centralize in a unique application that components, and with in accordance of our economic expansion, we can challenge them according to our growth. Outside of our technology development in agritourism, we have a long-term vision for the integration of additional features in our platform that will allow to add some feature for the agriculture skills sharing. And in this era of COVID and the remote work, based on recent surveys,
in big cities, many people express their determination to leave their apartment and to land in countryside. And with this feature, people can easily find in their neighborhood professionals with great experience, and they can share and acquire quickly experience in to create small gardens or farms. Our strategy for the market entry consists to realize door-to-door actions. So for the start, we will motivate farmers to get registered on our platform, to provide the information and for the hosting and rural-based experience activities. We will realize reports and coverages in different countries about the traditions, history by region, and also we will create animations to post in flow, in daily flow on short animations to post on targeted media group, social media groups. The steps of our project's realization consist to release the web and mobile application in the third quarter of 2021, and then to acquire first 1,000 users up to 2022 or the first quarter, and then to reach the 1 million user up to 2024. So it's a strategy for 3 years. Actually, now we have a need to raise $300,000 for the next 3 years, and for the first 100,000 we will invest in marketing and web development, web and mobile development by 30% and 70% proportions. And our team has fully ability in web development, project management, animation creations. In our team we have a star player, Arthur Mikailan is just here. He's a creator of the famous Armenian cartoon Amban Hurin, and it has already 5 million views on YouTube. And in the near future, we wish to hire a marketing expert because we don't have it. Thank you very much. Շնորհակալություն, ես հայեր ես հայեր են էլի հարց գտամ, ես basically ինքը ոնց որ marketplace-ա, պահանջարկն ու առաջարկը իրար կապող են, որ ուզում է գնա գյուղում հանգստանա, ունը որ տուն ունի։ Հիմա ես որպես գյուղում տուն ունեցող մարդ, ինչի պիտի իմ սերվիսները առաջարկեմ ձեր պլատֆորմով, որտեղ կան ուրիշ պլատֆորմներ, որտեղ արդեն կա ուժեղ պահանջարկ, հա, marketplace-ի սպეციფიკան այնպես է, որ եթե շատ առաջարկ ունենաս, բայց չունենաս պահանջարկը չի աշխատի։ Հիմա ինչի պիտի ես ձեր մոտ առաջարկեմ իմ տունը, այլ ոչ թե օրինակ Airbnb-ում, այդ առաջի հարցն է ու դրանց հետո երկրորդն է կտամ, այլ հարց չունեմ։ Դե այս կոմպոնենտը Airbnb-ի հետ համեմատվելու, Airbnb-ն իրանք զուտ experience based կոմպոնենտը որ չունեն, այսինքն ստեղ Չէ, նա իմ հարցը շատ կոնկրետ է։ Airbnb-ին հենց իր հիմնական նպատակը եղել է, այսինքն ու հիմա էլ այդ experience based-ն է, եթե ուղղակի հիմա փորձեք պոիսկ տակ, չգիտեմ, Իսպանիայի ինչ որ գյուղական շրջանում տներ, հաստատ կգտնեք երկու նիշանոց, այսինքն 10-20 հատ բան կգտնեք։ Իմ հարցը հետևյալն է. Ես որպես աշտարակում տուն ունեցող ուզում եմ փող աշխատեմ, $100,000 վարկ ունեմ, ուզում եմ վարկս փակեմ եւ այլն։ Ինձ պետք է անընդհատ իմ մոտ մարդ գա։ Ես ինչի պիտի գցեմ ձեր պլատֆորմ։ Ինչի պիտի օգտվեմ ձեր պլատֆորմից, եթե ես ունեմ ուրիշ ալտերնատիվներ։ Կարամ Facebook-ում ռեկլամ անեմ, չգիտեմ, Airbnb-ում տունս դնեմ, Booking.com-ում դնեմ, հազարատ տեղ կարամ գնեմ։ Դուք ինչ եք տալու ինձ,
որ ես չեմ ստանալու ուրիշ տեղ։ Որտեվ այս տիպի պլատֆորմներ 1 միլիոն հատ կա։ Մեկը ագրոյա կոչվում, մեկը սպորտա կոչվում, մեկը, չգիտեմ, ջրվեժների տակ տուրիզմը։ Չէ, կոնկրետ դու կարող եք մեկ հատ անվանել կոնկրետ ագրոյի համար, որ Airbnb-ն շատ լայն սպեկտր է cover-անում։ Airbnb-ն այս կոնտեքստով, որ ամեն ֆարմ, ամեն գյուղացի իր ոնց որ առօրյանը բանանում, պրոմոտանում, այդ իրանք այդ բանը չունեն, էլի այդ կոմպոնենտը ու այստեղ հիմնված է հենց մեր դժվարությունն էլ հենց դա է լինելու, այդ ձեր հետ համաձայն եմ, մեր դժվարությունը սկզբում լինելու է հենց սկզբի յուզերներ, ֆերմերներին մոտիվացնել, որ մեր մոտ իրանք սերվիսները ներկայացնեն ու մերը հենց սպეციფիկան է նա որ միայն ագրոտուրիզմի վրա հիմնված է, այսինքն մերը իսկ Airbnb դիապազոնը շատ ավելի մեծ է այդ առումով, իրանք լավ, բարձ է։ Մյուս հարցն է հետևյալն է։ Կարաք ինձ նկարագրեք ռեալ ինչ, այսինքն ոնց եք պատկերացնում ձեր մյուս կողմի յուզերին։ Այն յուզերին, որը պիտի գա օգտվի, կարաք նկարագրեք այդ յուզերի պրոֆայլը։ Դե այստեղ երկու տիպի կա լոկալ տուրիզմի, այսինքն եթե կոնկրետ Հայաստանի համար ունենք հայ տուրիստ, որը Երևանից գնում է աշտարակ, մենք ունենք ինտերնացիոնալ։ Ինչ է ուզում, երևի հարցս մի քիչ ավելի նեղացնեմ։ Այդ մարդը ինչ որ կոնկրետ գոլ ունի, որ ուզում է accomplish անի, չէ՞, ես որ գնում եմ բասեին, ուզում եմ լողանամ։ Դուշի տակ ուզում եմ քլորից մաքրվեմ։ Այդ մարդը երբ որ գա կոնկրետ գյուղական տուրիզմի ինչ որ տեղ ինքը հետազոտել եք вообще կամ խոսացել եք մի 30 կամ 5 հոգու հետ այդ մարդը ինչ նպատակով է գալի ինքը ինչ խնդիր ունի ու ինչի համար է ուզում գա այստեղ Այո, ես կոնկրետ երևի մի 10 անգամ այդ դեպքը իմ հետ պատահել է Ֆրանսիայից տուրիստներն եկե ու իրենք ուզեցել են կոնկրետ հայկական միջավայր ոչ թե քաղաքային բան ու գնան գյուղում մեկի տունը մնան ու իր հետ ասենք 2 օր անցկացնեն առօրյան տեսնեն իրանց այդ բանը ոնց որ օթենտիկ հաճույքը վայելեն այդ գյուղական ու գտել են բայց դժվարությամբ են գտել մեր միջոցով են գտել հետո իրանք ինֆորմացիա չեն ունեցել իսկ ստեղ արդեն ինքը ինչ որ ֆիդբաքների վրա հիմնվելով արդեն տեղանքի առաջարկվող սերվիսների օրինակ ասենք ես առաջարկում sense ու ամեն գյուղացի կմոտիվացի որպեսի ինքը փոճուրիկ ինվեստիցիաներ անի օրինակ իր հայկական գյուղերի մասն է խոսքը եղել եմ գյուլակ հարակում ընդ ասենք զուգարանը բան են անում կեղտոտա ինվեստիցիաներ անեն մի քիչ որպեսի ավելի շատ գրավիչ սարքեն իրենց սերվիսները Ես իրական Արտաշեսի հարցնել էի ուզում տալ, մի քիչ կիսատ մնաց պատասխանի իմ համար ամեն դեպքում, բայց մի հատ է հարց տամ, դուք ոչ միայն Հայաստանի վրա եք, չէ՞, ուզում տարածեք, միջազգային շուկա, մի հատ շատ հետաքրքիր բան էիք այնտեղ գրել, որ ձեր ստրատեգիան տարբեր երկրներում ֆարմերներին այսպես ասած հասնելու, այդ door to door ստրատեգիան է։ Այո, իրական ամենադժվար պահը է դա լինելու։ Այդ Ուզում հասկանամ դուք գոնե օրինակ ռեսուրսները հաշվարկել եք, ձեզ այնց ինչքան ռեսուրս է տանելու, տենց door to door ստրատեգիայով իրանց ներգրավել application-ում։ Ես մտածում եմ door to door-ը սկսել ոչ թե կոնկրետ ֆերմերների, այլ ինչ որ community-ների կամ ասենք Հայաստանի համար ինչ որ գյուղապետերի դիմելով, որ այս ստրատեգիան ներկայացնենք, նորից իրենց վարձատրենք, օրինակի համար, որ իրանք գրանցվեն, դրա համար մեր ամբողջ ֆինանսական ռեսուրսների, այսինքն ամբողջ էլի մեծ մասը գնալու է դրա վրա, նույնիսկ վարձատրության բան ու իմ պատկերացմամբ առաջի 1000 յուզերը կոնկրետ, որոնք ակտիվորեն կունենան բան մասնակցություն, այսինքն իրանք update կանեն իրանց ինֆորմացիան, այդ է լինելու ամենադժվարը, որը հետագայում մենք կարող ենք բանը ռասկուտ կանել արդեն սոցիալական ցանցերով, մեր թիրախավորված գրուպաներում բանանելով, Արտուրն էլ անիմացիաների էքսպերտ է ու պլյուս մենք էլ ռեպորտաժներ, այսինքն այդ շուկա մտնելու առաջի զանգվածն է լինելու ամենադժվարը ու ես ձեր հետ համաձայն եմ, որ ամենամեծ challenge-ը դա է, էլի, մեր համար։ Մի բան է հարցնում, գրել եք, որ ձեզ $300,000 գումար է պետք։ Այո։ Կարծում եք դա բավարար է, այդ 4 տարվա աճեի ոնց որ թե նկարագրե եւ այդ Չէ, կարծում բավարար չի, բայց այդ եմ գրել։ Իսկ ինչքանին է բավարար եւ մեկ էլ ուզում եմ իմանամ մոտավոր breakdown ունեք այդ 300,000-ից ինչքանի ինչի վրա եք ծախսելու։
Հիմա կոնկրետ, որ ավելի կոնկրետ տվյալ դրամաշնորհը իրանից ներառում է 50-50%, այսինքն 100,000-ի ինվեստիցիա 1 տարվա համար, մենք դա լրիվ պատկերացնում ենք որտեղ է գնալու ռեսուրսները, իսկ հետագայում, այսինքն նպատակը նա է, որ այնքան բան անենք, որ արդեն երկրորդ, երրորդ ռեյզի փուլերին արդեն ունենանք այդ վստահությունը ու բանը ներշնչենք, որպեսզի ու արդեն դուրս գանք ուրիշ ֆոնդեր, որ բան էլի ոնց որ ստրատեգիան դες դա իսկ երկրորդ հարցը կներեք բրեյք դե կոնկրետ 100,000-ին է գիտեմ 300,000-ին է իմ պատկերացմամբ էլի լինելու է մեր development-ի բանը որակը ապահովել է, այսինքն մեր application-ը որ հիանալի կերպով աշխատի ու պլյուս էլի մարքեթինգը մեր ռասկուտկան հիմնական այդ է լինելու ծախսերը, որը իրարից ներառում է մարդկային ռեսուրսներ եւ այլ Եթե կարելի եմ այդ բարձաբանումը նաև խորհուրդ ձեզ ինչքան հիշում եմ ձեր սլայդում ներկայացված էր որ դուք 300,000 եք ուզում ռեյզ անեք, բայց 3 տարվա կտրվածքով ծախսելու համար դրա լոգիկան որն է, այսինքն եթե ձեզ 2021-ին անհրաժեշտ է $100,000 ոչ մի անկեղծ եմ ասում ինվեստոր ձեզ 300,000 չի տա որ դուք 200,000-ը դնեք 3 տարվա ընթացքում մաշացնեք ավելի հեշտ կլինի գնալ 100-ով ռեյզ անել traction ցույց տալ հետո շատ ավելի բարձր valuation-ով կամ չգիտեմ հա user-ների քանակով ավելի մեծ գումարներ ռեյզ անել то есть եթե տենց է ճիշտ եմ հասկանում լոգիկան ձեր միգուցե այլ է որն է որ դուք հիմա 300,000 եք ուզում ռեյզ անեք հիմա կոնկրետ 100,000 որը ես պատկերացնում ես մի տարվա համար ես 3,000-ը ուղղակի բանի համար երևի այդքան ես ձերդ համաձայն երևի այդքանը ճիշտ չէ նշել է կոնկրետ գումարը բայց բոլորիս համար պարզ է որ 100,000-ն էլ չի բավականացնի այս ամբիցիաներին, բայց 300,000 ես նշել էի որպես զուտ պատկերավորը չէ, իմ պատկերացումը, բայց ես ամենայն հավանականությամբ դրանից շատ է պետք լինելու ու հաշվ կառնում իհարկե ձեր ասած։ Տեսեք, մեկ էլ մի փոքր պարզապես էլի, տենց չգիտեմ, խորհուրդ, որը ձեզ կարա competitive advantage բերի, եթե դուք ասեք, որ մենք գնում ենք հա այդ door-to-door strategy-ով ու նաև փորձելու ենք ինչ-որ consulting անենք, քանի որ ամեն մի սեփականատեր հա չի կարողանում այդ experience-ը նաև տրամադրի, այսինքն ամեն տուն ունեցող գյուղում չի կարող ասի օքեյ եկեք մնացեք ամեն դեպքում մնացող այդ experience ուզեցողը ինչ որ professional նաև setting-ը ուզում կամ կարակ այդ հա դիտարկեք եթե փորձառությունը ունեք ոլորտում որ ինչ որ ձև ֆերմերների հետ աշխատելու եք որ իրանք չգիտեմ ավելի հետաքրքիր experience ավելի հարմարավետ ծառայություններ մատուցեն իհարկե այսինքն մենք մեկի հաջողությունը promote կանենք որպեսզի տեսնեն օրինակ կարճ ասեմ ես մի 2 տարի առաջ հանդիպեցի Արենի գյուղում բանից Լիբանան հայ տղա էր որը ասենք 4-5 լեզու մակրո խոսում էր այսինքն բոլոր տուրիստների հետ կարող էր շատ հիանալի լեզու գտնել ինքը փոքր տնտեսություն էր ստեղծել շատ հարմարավետ բան ու ինքը բան էր արել խրախուսել իր հարևաններն է որպեսի տեսնում որ ինքը փող աշխատում պլյուս ինքն էլ ասում եմ հարևաններն էլ որպեսի բան անեն իրանք է որ ինձ էլ աուքուտել, այսինքն ես այդքան տեղ չունեմ, հարևաններս էլ որ ասում եմ տուրիստները իմ մոտ պահանջարկը շատ է, իմ մոտ փոքր են տեղը, ուզում եմ ասեմ այդ հաջողությունն էլ վարակիչ կդառնա, էլի գյուղից գյուղ հերիքա մեկը ունենա, իմ պատկերացմամբ բանա լինելու։ Նայեք, ինչ ես միջև հիմա լսում եմ, միգուցե սխալվում եմ, ասում ենք էս կանենք ու հիմնականում ենթադրություններ է, ինչը բնականաբար ստարտափի սկսելուց նորմալ է, նա ուրիշ հարց եմ, ինչ եք արել միջև հիմա։ Ասացիք, back-end-ն ենք արել ու front-end, այսինքն մարքեթինգի առումով մեզ ֆինանսական ռեսուրսներ են պետք, որ սկսենք promote անելը։ Այսինքն app-ը հիմա release արած է։ Չէ, release արածը կլինի, դե ասացի, երրորդ, այսինքն օգոստոս-սեպտեմբերին կլինի արդեն որ մեր Այսինքն app-ը պատրաստ է։ Պատրաստ չի, չէ։ Բա ինչ եք արել միջև հիմա։ Դե պրեզենտացիա եմ սարքել, back-end եմ սարքել ու user-ների հետ չեք խոսել։ Չէ, user-ների հետ իմ անձնական շփումների հիմա վրա պլյուս կոնտակտներ ունեմ իմ Okay, լավ, շատ լավ, բարձ։ Շնորհակալ եմ։
Հաջորդ Բարև ձեզ, ես Արտակն եմ, այսօր ձեզ եմ ներկայացնում ապահովագրական պրոդուկտների առցանց վաճառքի հարթակը։ Այն մենք անվանում ենք all-ins։ Ինչի all-ins, որովհետև այն միավորում է բոլոր ապահովագրական պրոդուկտները։ Շուկայի ուսումնասիրությունից հետո վեր ենք անել մի շարք խնդիրներ եւ փորձել ենք նրանք լուծել։ Մասնավորապես Հայաստանում գոյություն ունի միասնական ապահովագրական առցանց հարթակ եւ տեղեկատվական եւ խորհրդատվությունը անբավարար է։ Ընկերությունները առցանց վաճառքի ուղիները չեն զարգացնում, փորձել ենք այդ խնդիրները լուծել։ Ինչպես նշեցի, all-ins հարթակ է, որը միավորում է ապահովագրական ընկերություններին, ապահովագրական գործակալներին, նրանց հաճախորդներին եւ հարակից ֆինանսական ծառայություն մատուցող ընկերություններին։ Ունենք 3 հիմնական շահառուների թիրախ։ Հաճախորդը, որի համար նա հարթակ է, որտեղ կարելի է ընտրել ապահովագրական ընկերությունը, գնել պրոդուկտը, ստանալ խորհրդատվություն եւ այլ ֆինանսական ծառայություններից խորհրդատվություն։ Ապահովագրական ընկերության համար նա առաջին հերթին գործիք է, որով կարող է ինքը զարգացնել իր վաճառքները եւ անմիջապես շփվել on-line հաճախորդների հետ։ Ապահովագրական գործակալների համար իրենց բազայետ աշխատելու լավ գործիք է եւ պլյուս կարող է զարգացնել իր ենթագործակալական ցանցը։ All-ins-ի հավելվածի բաժիններն են հաճախորդի համար։ Ինչու՞մ ներկայանում մեր նորարարությունը։ Նախ AI տեխնոլոգիաներով գրված chat-bot-ը ոչ միայն կսպասարկի հաճախորդներին, այլ կառաջարկի լավագույն տարբերակը գործող առաջարկներից։ Միավորում է բոլոր ապահովագրական ընկերությունները եւ պրոդուկտները։ Խորհրդատվությունը եւ տեղեկատվությունը այս բանին ստանում են միայն ապահովագրական ընկերություններից, all-ins-ը կփորձի օբյեկտիվ խորհրդատվություն ներկայացնել։ Հետագա զարգացման համար պլանավորում ենք նաև այլ ֆինանսական ծառայություններ մատուցող ընկերությունների ներգրավումը, մասնավորապես ավանդներ, վարկեր եւ այլ ֆինանսական ծառայություններ։ Մի քիչ ուզում եմ խոսել ձեզ հետ թվերի լեզվով։ Հայաստանում ապահովագրական շուկայի ծավալը կազմում է $100 միլիոն, ապա պայմանագրերը կնքվել են թվով 930,000 հատ, առցանց ապա կնքված պայմանագրերը 15%-ն են ընդամենը կազմում։ Հայաստանում գործում է 6 ապահովագրական ընկերություն, 70 տեսակի ապահովագրական պրոդուկտներ։ Ինչպես ցանկացած պրոդուկտ, նոր բիզնես, իր պլաններն ունի հետագա զարգացման համար, մեզ համար հետագա զարգացումը դա արտաքին շուկաների մուտք գործելն է, մասնավորապես ռուսական եւ վրացական շուկաները։ Այստեղ ռուսական շուկայի ծավալը կազմում է $20 միլիարդ, գործում է 178 ապահովագրական ընկերություն եւ այնտեղ շատ է կայացած բրոկերային եւ միջնորդային կառուցվածքը։ Այդ ամենի հետ մեկտեղ ընդամենը կնքվում է 4.68%, առցանց կնքվում է 4.68%։ Իսկ վրացական շուկայի ծավալը կազմում է $176 միլիոն ԱՄՆ, գործում է 16 ապահովագրական ընկերություններ։ Բիզնես մոդելը մեզ մոտ ճկուն է,
կարող ենք հանդես գալ ինչպես գործակալ, ինչպես ծառայության մատուցող ընկերություն, այնպես էլ բրոկերային։ Բայց այս պահին մենք ընտրել ենք գործակալով հանդես գալու մեր տեսակը, հա, ու նաև պատկերացնում ենք եկամտի գեներացման աղբյուր որպես այդպեսին private label տարբերակը հայկական շուկայի համար, որ եթե տեխնոլոգիան կարող ենք վաճառել ապահովագրական ընկերություններին, բայց private label տարբերակով, որ իրենք էլ փորձեն իրենց on-line վաճառքները զարգացնել։ Իսկ արտաքին շուկայի համար մեզ մոտ ավելի շատ է հնարավորությունները, կարող ենք հանդես գալ որպես ֆրանչայզի պայմաններով փորձենք ծառայություն մատուցել, product-ը private label տարբերակով վաճառել եւ բրոկերային ծառայություններ մատուցել, ինչպես նաեւ մշտորտային ծառայություններ։ Ռազմավարությունը մշակված է, մոտ 8 ամիս ռազմավարություն մշակվել է Հայաստանում լավագույն խորհրդատվական կազմակերպություններից մեկի օգնությամբ։ Կենտրոնական բանկի հետ համաձայնեցումը արված է, այստեղ ուզում եմ նշել, որ 12 տարվա ընթացքում ոչ մի կազմակերպության իրավունք չէր տրվում ունենալ on-line համակարգ, որը մեզ հաջողվել է։ Հենց այս պահին մենք CBI-net համակարգում տեստավորումն ենք անցնում, ինտեգրացիաներն ենք անում, հարց ու պատասխանի ժամանակ կարող ենք on-line տեստային ապահովագրություն կնքել։ Բրենդինգը վերջացրել ենք, ընթացքի մեջ է UI/UX, ապահովագրական ընկերությունների հետ պայմանագրերի կնքումը, ինտեգրացիաների մեծ մասն արել ենք, բայց էլի աշխատանքներ ունենք անելու, back-end-ը մշակվում է։ Մինչև օրս ներենք դրել 25 միլիոն դրամ, հայկական շուկայի զարգացման համար պահանջվող ներդրումը կազմում է մոտ 30 միլիոն դրամ։ Ըստիս ցանկացած հաջողության գրավականներից մեկը լավ թիմն է։ Մեր թիմն ունի ֆինանսական, մարքեթինգի, բիզնեսի զարգացման, ծրագրավորման շատ մեծ փորձ։ Այստեղ Այստեղ մեր ամբողջ թիմը չէ ներկայացված, բայց ներկայացվածները իրենց ոլորտի կայացած մասնագետներ են։ Ես գաղափարի հեղինակն եմ, լինելու եմ բիզնեսի զարգացման պատասխանատուն ու ունեմ 17 տարվա աշխատանքային փորձ, որից 6 տարին ապահովագրական ոլորտում։ Կայացրել եմ 2 ստարտափ։ Արմեն Գրիգորյան լինելու է product owner-ը, ով ունի 6 տարվա աշխատանքային փորձ, մասնակցել է 2 պրոդուկտների կայացմանը, համարում է ERP կոնսուլտանտ, Հայաստանում 3 ERP կոնսուլտանտ կա, որից մեկը Արմենն է։ Հայկ Մարգարյանը մարքեթինգի պատասխանատուն է եւ արտաքին շուկաների զարգացման պատասխանատուն, ունի 6 տարվա մարքեթինգի աշխատանքի փորձ, ավարտել է ամերիկյան, ֆրանսիական համալսարանները։ Ռազմիկ Խաչատրյանը ծրագրման խմբի ղեկավարն է, ով նաեւ համահիմնադիր է Light Group-ի եւ տնօրենն է։ Light Group-ը ավտոմատացրել է հայկական շուկայի ապահովագրական ընկերությունների 80%-ը։ 2009 թվականից Light Group-ի սոֆտով են աշխատում եւ ֆինանսական ոլորտի մեծ փորձ ունի 15 տարվա ծրագրավորման փորձ։ Լևոն Շահնազարյանը ավակ ծրագրավորող ֆինտեքում է ծրագրավորման փորձ ունի մոտ 7 տարի։ Ես վստահ եմ, որ մեր պրոդուկտը հաջողություն է ունենալու, որովհետեւ ունենք փորձ, ցանկություն եւ լավ թիմ։ Շնորհակալություն, սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն, ստեղ եմ։ Մի քանի կարճ հարց ունեմ, կխնդրեմ պատասխանեք, որ մյուս հարցերը տամ, հա։ Ձեր պրեզենտացիայում մենակ ԱՊԱ պայմանագրերի մասով էր նշված, ինձ հետաքրքիր պրոդուկտը մենակ ԱՊԱ է սպասարկելու։ Ոչ, պրոդուկտը սպասարկելու է բոլոր ապահովագրությունները, հա, բժշկական ճանապարհորդություն, հա։ Ուղղակի ԱՊԱ-ն այս բան տրամպլին է, որ մենք մուտք ենք գործում շուկա։ Լավ, ասում եք առցանց չեն կնքվում պայմանագրերը, բա ոնց են կնքվում ԱՊԱ-ի վրա, ասիկ ընդհանրապես 19%-ն է կնքվել։ 15%-ը կնքվում է միջնորդի միջոցով, հա, թղթային տարբերակներով եւ առցանց կնքվում է միայն ասվա համակարգի միջոցով։ Ու միայն ԱՊԱ։ Բայց ԱՊԱ պայմանագիր ինչքանով ես եմ տեղակ չկա հիմա։ Անգամ travel insurance չկա հիմա թղթային տարբերակով, ամբողջովին ավտոմատացված է։ Լավ, մի հարցնամ, միջնորդավճարների միջոցով էր նաև գեներացվելու ձեր եկամուտը, միջնորդավճարներ ապահովագրական ընկերությունից
եւ հաճախորդներից ոնց է մի հատ դակ բացատրեք։ Տեսեք, միջնորդի ու բրոկերի տարբերությունը կայանում է նրանում, որ բրոկերին վճարում է հաճախորդը, միջնորդի վճարում է ապահովագրական ընկերությունը, հա։ Մենք 3 հնարավորություններ ունենք, այս պահին որոշել ենք, որ հանդես գանք որպես միջնորդ ու միայն վճարում է ապահովագրական ընկերությունը, բայց արտաքին շուկաների համար որոշում ունենք, որ որպես բրոկեր։ Շատ լավ, խոսել եք ապահովագրական ընկերությունների հետ։ Այո, խոսել ենք, ինչքան է պատրաստվում ձեզ միջնորդավճար տալ։ Միջնորդավճարների սանդղակը դադանվում է 1-ից մինչև 20%։ Ես աշխատել եմ ապահովագրական միջնորդի բանում, հա, կազմակերպել եմ այդ աշխատանքները եւ ունեցել եմ միջնորդային կազմակերպություն մոտ 12 տարի, հա։ Ծանոթ եմ, կաջատեղյակ եմ, բոլորի այդ բանավոր պայմանավորվածությունները կան։ Միայն Ռոսկոստրախն է պայման դրել, որ 10,000 օգտագործողի դեպքում նոր գրադացիոն սանդղակներով գնալու է, հա, որը մենք կապահովենք։ Շատ լավ, իսկ այս ընթացքում կա հաճախորդների բազա, որոնք կուտակել եք եւ իրենց հետ էլ շարունակելու եք աշխատել։ Այո, ունենք չկրկնվող 5000 հաճախորդների բազա, որոնք մեզ հետ աշխատում են 2009 թվականից։ Շնորհակալություն։ Իսկ օրինակ Ինգո Արմենիայի հետ ինչ պայմանավորվածություն ունի։ Ինգո Արմենիայի հետ Ինգո Արմենիայի հետ մեր RSRSP-ի իրավահաջորդն է, ասեմ ձեզ, RSRSP-ն, որը Օլինսպբն իրավահաջորդն է։ Ինգո Արմենիայի հետ նախնական պայմանավորվածություն ունենք, որ կայացնելուց հետո պետք է մենք առաջարկենք այդ ամենը։ Շատ լավ, ասեմ ինչի համար է այսքան հարցեր տալիս, մի քիչ ավելի տեղյակ եմ ոլորտին, ինքս էլ եմ աշխատել ապահովագրական ընկերությունում։ Հիմա բոլորի ուղղությունը գնում է նրան, որ հնարավորինս քիչ լինեն գործակալներ ու բոլոր հաճախորդներին տանեն դեպի ապահովագրական ընկերություն։ Ինքս տեղյակ եմ շատ գործակալների, որոնք եւի 4 անգամ ավել բազա ունեին ու փակվել են, որովհետեւ ապահովագրական բոլոր ընկերությունները արդեն դադարել են իրենց հետ աշխատել։ Միջնորդավճարները իջեցրել դարձրել են 5%, որը ընդհանրապես ձեռք չի տալի առանձին գործակալական բան ունենալու, ֆիրմա, այսպես ասած։ Ու հիմնականում բոլորին ուղղում են դեպի ապահովագրական ընկերություն, քիչ գործակալ։ Ինքս աշխատել մի մասնաճյուղում, ներողություն եմ խնդրում, որտեղ կար 120 գործակալ, ապահովագրական մի մասնաճյուղի մասնախոսքից ընկերությունը մոտ 90 մասնաճյուղ ուներ, պահպանվել է 120-ից մեկը։ Այս պայմաններում ոնց է պատրաստում ձեր պրոդուկտը առաջ գնալ, մի քիչ շատ լավ։ Ես ուզենայի ինձ հարցին պատասխանել, որ թղթային չկա, եթե մուտք են անում լայթ համակարգ կամ մասով համակարգ, դա չի նշանակում սպառողի համար, որ թղթային չէ։ Սպառողին հասնում է իր մեյլով թղթային տարբերակը։ Այսինքն սպառողի համար դեռ թղթային է։ Ես այդպես եմ ներկայացնում, այսինքն ներքին համակարգ կառավարման համակարգ եթե ունի, դա չի նշանակում, որ ավտոմատացված է։ Իսկ ինչ ոնց ենք պատկերացնում, մենք մոնետիզացիայի մի քանի տարբերակ ունենք։ Հենց ի սկզբանե, որ կենտրոնական բանկի հետ քննարկվում էր, մենք հնարավորություն ունենք, ուղղակի մենք հանդես գանք որպես պլատֆորմա։ Պլատֆորմա ու ունենում, ասեմ, պլատֆորման ունի 3 օգտագործող, այդ admin-կեն, որ ապահովագրական ընկերությունը ամբողջությամբ կարող է իր ցանկացած product նկարագրել, հա։ Պատկերացրեք, backend-ը light group-ն է, light soft-ն է։ Եթե աշխատել եք, light soft-ի ամբողջ հնարավորություններն օգտագործվում են այստեղ։ Ինքը իր product-ները ներկայացնում է։ Խոսքը միայն ապայի մասին չէ։ Մենք ապան ընդամենը դիտարկում ենք որպես մուտք շուկա ու հարակից այլ ֆինանսական ծառայություններ, համեմատականներ։ Այնտեղ օրենսդրական խնդիր կա, մինիմում, մաքսիմում կա ապայի ժամանակ, հա, միակ առավելությունը, որ մենք այստեղ ստանում ենք 5% զեղ չնե, հա, որի դիմաց մենք եթե ստանանք միջինացված 3% էլ, հա, անելով հիմա հենց այս բանին անում ենք 130 միլիոն դրամի, ակնկալում ենք, որ 4 անգամ էլ եթե ավելացնենք, հա, 130 միլիոն դրամի ապվճար ենք հավաքում մենք տարեկան, այո։ Ջան, ինդուստրիայի պրոցեդուրաների operational բանը մեջ շատ չեմ ուզում խորհրդամ, այդ հարց տամ, էլի ես սենց եմ պատկերացնում։ Ես որպես user օգտվող ծառայությունից կա ժամանակ հարց տալու։ Ինձ հետաքրքիր է, որ հազարատ ընկերություն տեսնեմ միտեղ, կարողանամ գները համեմատեմ եւ այլն, բայց իմ հարցը հետեւյալն է. ինչի համար պիտի ապահովագրական 5 ընկերություն կամ 40 ընկերություն ուզենան լինեն մի պլատֆորմում, ինչ խնդիր եք դուք իրանց համար լուծում։ Okay. Ես խնդիր եմ լուծում առաջին համեմատականների։ Այս մի հատ օրինակ, վաճառք եմ ապահովում։ Իմ հարցը կոնկրետ է։ Ես մի հատ էլ էլի խնդրում եմ։ Ես որ մտնեմ 50-ած սերվիս տենամ կարողանամ ֆիլտրերով համեմատեմ, իմ համար լավ է, որպես սովորական last mile user։ Բայց կա 30-ատ ապահովագրական։ Ինչ խնդիր ես դու լուծում իր համար, որպեսզի իրանք ուզենան բոլորը լինեն մի հատ տեղ, մի հատ կատյոլի մեջ, մի հատ ագրեգատորի մեջ։
Շատ լավ։ Հիմա ռեյտայեմ ինչի են մտնում։ Բոլորն ունեն իրենց բանկերի, մի տեղ են մտնում, ոչ ոք չի մտնում, եվոկա բանկ մտնում ռեյտ կուրս է նայում։ Նախ ասեմ ինչ եմ տալուս ես։ Ես տալիս եմ անմիջական շփում IT, տեխնոլոգիա եմ տալիս, չաթբոտեր եմ տալիս, վաճառք եմ ապահովում ու զարգացնում եմ կոնկրետ հայկական շուկայի համար, զարգացնում եմ այլ պրոդուկտները։ Իսկ ռուսական արտաքին շուկայի համար կոնկրետ է, ապահովագրական կոնկրետ A, B, C, D կազմակերպություններ կան, A կազմակերպության համար ինչ կարիք ես բավարարում, ինքը ինչ կարիք ունի, որ ինքը գա ընկնի մի համակարգում, որտեղ կան 50 հատ այլ կազմակերպություններ։ Հաշվի առնելով, որ ապահովագրական ֆինանսական ոլորտի ու այնտեղ միայն թիվ, առաջինը վաճառքի եկամուտ ենք ապահովում, հետո բրենդի ճանաչելիություն։ Դրանից ավելի ինչ պետք է տա պլատֆորմեն։ Որպես շարունակություն ես հարցել, ես ուզում հասկանամ հետևյալը։ Որքան ես եմ հասկանում, դուք հիմնականում վաճառելու եք մասսական պրոդուկտներ, ոչ թե ասենք տների ապահովագրություն, որը պահանջում է գործակալ, որ գա կամ աշխատակից, որ գա նայի, համադրի եւ այլն գին առաջարկի, չէ՞։ Մասսական պրոդուկտների մասնախոսքը։ Որքան ես եմ հասկանում, դուք որ տոկոսն եք ուզում ունենալ շուկայի։ Շատ լավ, մենք մասսայելի եմ կրկնում, մասսայական պրոդուկտը որպես մուտք է, բայց մենք իրականում ուզում ենք զարգացնել ոչ պարտադիր ապահովագրությունները։ Գույքի թռևել, օրինակ ասեմ հիմա Վրաստան, հենց այս մեր application-ի միջոցով կարող են վրացական պայմանագիր կնքել, հա, վրացական պայմանագիր կնքել։ Մենք այլ որտեղ պարտադիր չէ, մենք պատկերացնում ենք, որ միջին, ասենք, որևէ ապահովագրական ընկերության ավաճառքների որ տոկոսն եք դուք ուզում կազմած լինել։ 3%-ը։ Նշանակում է, որ դու ինգոն պետք է հույս դնի ձեր վրա, որ դուք ապահովեք chatbot, ներգրավում բաների բան եւ ինքը չզբաղվի իր on-line վաճառքների զարգացմամբ։ Տեսեք, ես ձեզ կարող եմ ստատիստիկա բերել, ռուսական շուկայում 178 ապընկերություններից ընդամենը 18-ը ունի on-line համակարգ, то есть ու տեխնոլոգիա, այսինքն feedback-ը։ Հիմա այդ իմ երրորդ հարցն էր։ Ինչու մնացածները չեն անում դա։ Դե ասեմ, տեխնոլոգիական, երևի տեխնոլոգիական լուծումներ չգիտեմ անկեղծ ես եմ շատ հետաքրքրվել, շատ եմ ուսումնասիրել, բայց ստատիստիկան դա է ցույց տալիս։ Հաշվի առնեմ, ինչու չեն անում։ Ասեմ նախ ոլորտը շատ կոնսերվատիվ էր։ Ամենակոնսերվատիվ ոլորտն է համարվել։ Նոր ցեբեն հնարավորություններ է մեզ ընձեռնել, որ մենք կարողանանք ապահովագրությունը բերել on-line տալ։ Դուք չեք կարող ենթադրել, որ դա տրամաբանական պատճառ ունի։ Չէ, իհարկե չեմ կարող, շարունակեմ։ Երկրորդ բանը, որ ինքը տեխնոլոգիական շատ լուծումներ է պահանջում, շատ լուծումներ։ Ու ես private level-ը որ նշեցի, ես ինչ եմ պատկերացնում, որ կայանալուց հետո մենք մեր տեխնոլոգիան private level-ով վաճառելու ենք ապահովագրականներ ու մեզ մարքեթինգի տեսանկյունից ավելի լավ է, եթե իրանք էլ կնան on-line։ Այսինքն on-line շուկան են մեծացնելու, որի դեպքում ասենք ես 3%-ն եմ վերցնելու, հա, այն դեպքում 2%-ն էլ վերցնեմ, ինձ համար եկամտաբերության առումով նույնն է։ Ես ժամկետների ուղղակի time plan չտեսա, անկեղծ ասած։ Այսինքն այս գումարը, որ դուք ուզում եք մի տարվա ընթացքում ինչ ուր եք հասնելու, ինչ եք անելու, դա չտեսա ձեր պրեզենտացիայում։ Հա, օքեյ։ Ես իշքան հիշում եմ, մենք տվել ենք գրավոր ներկայացրել ենք նախնական փուլում, բայց ասեմ 6 ամսվա ընթացքում մենք փորձելու ենք շուկա դուրս գալ, այսինքն սկսենք վաճառք անել։ Հիմա տեստային ունենք, տեստավորումը գնում է։ 6 ամսվա ընթացքում իրականացնենք վաճառքը։ Լավ, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հաջորդ թիմը մեզ մոտ AIP Tech-ն է եւ կներկայացնի Սարգիս Աղայանը։ Okay. Բարև ձեզ։ Ես Սարգիսն եմ Աղայան, ներկայացնում եմ AIP Tech կազմակերպությունը, որը զբաղվում է մետաղական եւ կերամիկական հիմքով 3D տպագրությամբ, տարբեր եւ նաեւ բազմաթիվ այսպես խառնուրդների տպագրությամբ։ Անցնենք առաջ։ Ուրեմն ձեզ պատմեմ մի պատմություն, նկարում իմ քույրն է ագնոցներով Մարինան Աղայան,
ով Էստոնիայում է քիմիկ է մասնագիտությամբ եւ իրեն մոտեցել է Ericsson կազմակերպությունից ներկայացուցիչ եւ պատմել է իրենց դարդերից, այսպես ասենք, որ իրենք չեն կարողանում ավելի հզոր, ավելի լավ էլեկտրոնիկա արտադրել, քանի որ չեն կարողանում լուծել ջերմահեռացման խնդիրը։ Եվ Մարինեն առաջարկել է իրենց լուծումներ, որոնց մասին ես կխոսեմ, եւ այդ շուկան շատ ավելի մեծ է, քան Ericsson-ն է։ Ինչու՞մն է խնդրեմը։ Խնդրեմը նրանումն է, որ ինչպես նշեցի, ավելի արագ, ավելի հզոր եւ ավելի ֆունկցիոնալ սարքավորումները պահանջում են ջերմության ավելի ինտենսիվ հեռացում եւ շատ դեպքերում, երբ շատ հզոր է լինում սարքը, տեղի ունենում գերտակացում, սկսում են ավելի տեղադրել մեծ այսպես ջերմահեռացման համակարգեր եւ սկսում են փչանալ, սկսում են կոտրվել, հալվել եւ այլն սարքավորումները։ Ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք նոր մատերիալ, նոր նյութ, որը խառնուրդ է, կերամիկական հիմքով, որից տպագրված 3D տպագրությամբ ստեղծած ջերմահեռացման համակարգերը շատ ավելի այսպես արագ են հեռացնում ջերմաստիճանը, շատ ավելի կոմպլեքս դիզայնով են կարողանում լինել եւ շատ ավելի թեթև են։ Մեր ինովացիան այսպես այդ փոշին է եւ տեխնոլոգիան ինչպես այն օգտագործել։ Այստեղ ուղղակի այդ heat sink-ի ջերմահեռացման դետալի տպագրության մի փոքր վիդեո է։ Մեր առավելությունները, մեր ստեղծած, մեր ինովացիոն այսպես փոշու միջոցով ստեղծած դետալները 400% մինչև ավել ջերմահեռացում են ապահովում, ինչը կարող է հանգեցնել ավելի հզոր, ավելի այսպես գեղեցիկ եւ փոքր սարքեր ստեղծելուն։ Մենք ապահովում ենք մեխանիկական ամրություն, կարծրություն, որը կարող է մեծացնել կյանքի տևողությունը սարքի։ Մենք առաջարկում ենք 3D տպագրության տեխնոլոգիան, այսինքն դա էլ է ինովացիա եւ որի միջոցով կարող ենք ստանալ տարբեր տիպի, այսպես շատ կոմպլեքս դիզայններ։ Եվ մենք քչացրել ենք այդ պրոդուկցիայի քայլերի քանակը 8-ից դարձնելով 3, մենք իհարկե իդեալական չենք եւ ունենք այսպես որոշակի սահմանափակումներ, գինը ինքը բարձր է ավելի մասսայական պրոդուկցիայի դեպքում։ Սա գլոբալ մարքեթն է heat sink-երի, այդ ջերմահեռացման դետալների, որը ըստ կատարված հետազոտությունների հասնելու է 16 միլիարդ դոլարի մոտ 5 տարվա մեջ։ Սա մեր պոտենցիալ եւ որոշները նաեւ արկա արդեն ակտուալ մեր կոլաբորատորներն են, դա Fact Industries-ն է Էստոնիա, Airbus, RHP Technology-ն, կներեք, Ericsson-ը, եվրոպական տիեզերական գործակալությունը, ում հետ արդեն սկսել ենք աշխատել եւ տեսնում եք հայտնի կազմակերպություններ։ Սա ուր ենք մենք հասել եւ ուր ենք մենք գնում։ Նախքան պրոյեկտը մենք արդեն, ինչպես նշեցի, ստեղծել ենք պրոտոտիպ, այսինքն փոշին արկա է, փոշին պատրաստ է։ Պրոյեկտի շրջանակներում մենք իրականացնելու ենք նրա մեխանիկական եւ այլ հատկությունների վալիդացիա։ Այնտեղ 30-ից ավել տարբեր հատկություններ կան, որոնք պետք է այսպես approve անել, հաստատել եւ ապացուցել։ Մենք ունենք R&D department, որը զբաղվում է այդ փոշու անընդհատ այսպես բարելավմամբ։ Մենք դուրս ենք գալու արդեն փոշու արտադրության շուկա պրոյեկտի ավարտին, որը սերտիֆիկացված եւ բոլոր այսպես կանոնները պահած պրոդուկտ է լինել։ Պրոդուկտից հետո մեր հիմնական երկու ուղղությունները, այսպես նպատակները դա երկուսն են՝ դետալների արտադրություն եւ փոշու արտադրություն։ Այսինքն մենք առաջարկելու ենք մեր կոլաբորատորներին փոշու տարբերակ, ովքեր կարտադրեն դետալներ մասսայական եւ մենք ավելի փոքր քանակով դետալներ կամ պրոտոտիպեր կարտադրենք։ Սա մեր կոնկրետ այս պրոյեկտի շրջանակներում մեր ժամանակացույցն է, ինչ ենք անելու, ինչպես նշեցի, հիմնական նպատակը պրոյեկտի շրջանակներում դա այդ խարակտերիստիկաները վալիդացնելն է, այսինքն հաստատելն է։ Սա ծախսերի, այսպես ըստ եռամսյակների ծախսերի ցուցակն է, թե ինչի վրա ենք ծախսելու եւ ինչ այսպես traction-ով։
Ինչ մարքեթինգ ենք վարելու, քանի որ մենք նաև գիտնականներ ենք, մենք շատ դեպքերում մասնակիցներին հանդիպում ենք կոնֆերանսների ժամանակ, face to face, այսինքն անձամբ ենք իրենց հետ շփվում, մենք ունենք վեբսայթ, մենք տպագրում ենք հոդվածներ գիտական ամսագրերում, մենք նաև վարում ենք այսպես social digital marketing, այո։ Մեր, այսպես ասած, կանխատեսումները, ըստ մեր առկա իրավիճակների, դա մենք հիմա զբաղվում ենք ավելի շատ R&D-ով, որպեսզի վալիդացնենք մեր պրոդուկտը վերջնականապես, եւ մեր, այսպես ասած, հիմնական revenue-ն դա պրոյեկտներից revenue-ն է, սակայն ի վերջո մենք հասնելու ենք, որ սկսենք փոշու արտադրություն։ Առկա վիճակում մենք արդեն 6000-ի այսպես outsource ենք արել, 50,000-ի ներդրում ունենք, IP-ի համար դիմել ենք, այսինքն պատենտավորման համար եւ ունենք մեծ network։ Սա մեր բոմբ թիմն է, ներողություն։ Սկսենք Արմենից, Արմենը ինքը 35 տարուց ավել եվրոպական տիեզերական գործակալությունում լաբորատորիայի ղեկավար է եղել, ինժեներ է եւ MBA է։ Մարինան Աղայան մեր տեխնոլոգիայի այսպես ինովատորն է եւ համատեղությամբ նաեւ քույրս է։ Նա գիտնական է եւ նաեւ Fact Industries-ի ղեկավարն է Էստոնիայում։ Հայկը Խաչատրյան ինքը Huawei-ում լաբորատորիայի ղեկավար է, 40-ից ավել պատենտների հեղինակ է, էլի քիմիկ է եւ ես ձեր խոնարհ ծառան Սարգիսն եմ, ավելի շատ մենեջմենտի եւ այսպես լոգիստիկ հարցերով եմ զբաղվում, քանի որ ես էլ ընդամենը կենսաբան եմ։ Սա այն ինչ մենք ունենք, հիմա ունենք շատ լավ լաբորատոր պայմաններ, որտեղ կարողանում ենք պրոտոտիպավորումը եւ դրանից հետո որոշ post processing-ներ անել։ Սա էլ մեր ակադեմիական գործընկերներն են, որոնց շարքը շատ մեծ է իրականում, այստեղ մի քանիսն են, ում հետ պրոյեկտներ անում ենք արդեն։ Եվ շնորհակալություն, շատ ուրախ կլինեմ պատասխանել ձեր հարցերին։ Ես մի քանի հարց ունեմ, երևի կամ մի հարց կամ երկու, տեսնենք հիմա դուք որ սկսել եք պատենտավորումը, նախ որ երկրում եք պատենտավորում։ Եվրոպայում, Էստոնիայից ենք դիմում, բայց դիմում ենք ստեղի կազմակերպությունով։ Այսինքն դիմում ենք եվրոպական պատենտ ստանալու համար։ Իսկ դուք քանի որ շատ դժվար է ընդհանրապես ինժեներության մեջ այդ շուկա դուրս գալը, շատ կարևոր է, որ այդ պոտենցիալ գնորդների հետ, կաստոմերների հետ նախնական շփումը լինի։ Ինչ որ կան արդեն ֆիդբեքներ, խոսակցություններ, որ մարդիկ պատրաստ են commit են եղել ձեզանից այդ փոշին եւ հետագայում, եթե կոմպոնենտների անցնեք նաեւ դրան գնել։ Շնորհակալություն։ Այո, եւ ես առաջինը ինչի հենց Ericsson-ի օրինակը բերեցի, իրենք մեզ նման առաջարկ արեցին։ Մենք ցես կտանք 100,000 եվրո գումար, որպեսզի դուք ադապտ անեք այդ product-ը մեր համար 1 տարի ժամանակ, բայց դրանից հետո պետք է պատրաստ լինեք մոտավորապես 3 միլիոնի մենք ցեզանից այդ փոշին կնենք արդեն ադապտ արած կոնկրետ մեր product-ների համար։ Մենք հիմա դեռ իրանց չենք մերժում, բայց ասում ենք մի կես տարի հետո եկեք, որովհետև գործարան տնելու համար մեր հետակա այսպես investment-ը կազմելու է 1 միլիոն պլյուս։ Այսինքն այդ գործարանը իր ռեակտորներով եւ որպեսզի փոշին մեծ քանակով կարողանանք Ericsson-ին վաճառել, արդեն 1 միլիոն պլյուս է ներդրումը պետք։ Երևի ամենալավ մոդելը այստեղ իրոք lead user-ի հետ աշխատելն է։ Ինքը ունի իր technical requirement-ները, կարծում եմ մերժել պետք չի։ Չենք մերժում։ 6 ամիս հետո ուրիշ մեկը կգա ու դուք չեք հասցնի, որովհետև եթե դուք նմանատիպ պատենտ կամ իդեա ունեք, հավատացեք, որ շատ արագ շուկա դուրս գան ուրիշ կազմակերպություններ, ուրիշ թմեր, որոնք որ նմանատիպ մի բան կառաջարկեն։ Պետք է աշխատեք lead user-ի հետ շատ շնորհակալ եմ, այո, նույն RHP-ի հետ, որ նշեցիք կազմակերպությունը, իրենք նաև նմանատիպ փոշիների մեծ արտադրությունով են զբաղվում։ Իրենք էլ հետաքրքրված են, հիմա իրանց հետ աշխատում ենք այդ ուղղությամբ, որ հենց որ մենք վալիդացնենք եւ այդ պատենտը լինի, իրենք ոնց որ մասսայական արտադրության մի մասը նաեւ իրենք կկարողանան անել, մենք տեխնոլոգիան եւ
փոշու, այսպես ասած, լիցենզիա տանք, որ իրենք արտադրեն։ Բայց հիմա նաև անում ենք project European Space Agency հետ, Եվրոպական տիեզերական գործակալության, ում համար շատ հետաքրքիր արագ ասեմ, որ ժամանակը չանցնի, իրենք ուրեմն տիեզերքում խնդիր ունեն մետաղական այդ heat sink-երը, ջերմահեռացման դետալները, որը կպած է կերամիկական, այսպես պլատաների վրա, տիեզերքում, քանի որ ջերմաստիճանային տատանումները շատ են, այնտեղ տարբեր ձևի են ընդարձակվում եւ իրենք ուղղակի ճակեր են առաջացնում այդ պլատաների վրա եւ խնդիրը մենք փորձում ենք լուծել այնպես, որ կերամիկական հիմքով այսպես առաջարկում ենք իրանց այդ դետալները եւ նրանք պրոյեկտ են մեզ տվել, հա, դրա համար, որ այդ որբիսի իրենք իրենց expansion, այդ ընդարձակման գործակիցները հավասար լինեն, բայց ինքն էլ այդ ջերմահեռացման, այսինքն գործակիցներն էլ մոտ լինեն, որբիսի խնդիր չունեն եւ ինչումն է տեխնոլոգիայի առավելությունը այստեղ, որ մենք կարողանում ենք փեքիջները, չգիտեմ, կիմանաք հաստատ, որ փեքիջները իրենց ջերմահեռացման համակարգով կարողանում ենք մեկ ամբողջական զանգվածով, մեկ ամբողջական բանով տպել, որտեղ նաեւ էլեկտրամեկուսիչ է։ Շնորհակալություն եւ հուսում եմ, որ գործարանը կառուցելու նպատակները Հայաստանն է վերաբերում։ Այո։ Մի հարց տամ, դու ձեզ մոտ այսպես ֆինանսական շատ քիչ տեղեկություն կար։ Ահա։ Եվ ես միայն հասցրեցի տեսնել մի գրաֆիկ, որտեղ ձեզ մոտ մոտապես վերևի գիծը ավարտվում էր 1 միլիոն եվրոյով։ Ու դա ինձ ճիշտ ասած մի քիչ մտահոգեց, այս ամբողջ ձեր ջանքը նախատեսված է, որ 20, ես նայում եմ 20, երևի 30 թվականին ունենալ 1 միլիոն եվրո։ Չէ, այդ 25 թվին է, բայց չէ, դուք 1 միլիոն տեսնում եք մենակ փոշուց։ Դուք cooling system, այսինքն ջերմահեռացումից ունենք կես միլիոն։ Դա հագենումա մոտավորապես 300,000-ի վրա եմ տեսակետի։ Այո, ինքը լոգարիթմական է նկարած։ Ուզում ասեմ, իսկապես այդ շուկայի ծավալները այդպիսին են, դուք այդպիսի շուկա եք ձեզ համար տեսնում, որտեվ այդ շուկայով գործարան դժվար թե պահեք, էլի։ Չէ, դա ընդամենը այս մի 5 տարվա այսպես մեր։ Բայց ձեզ մոտ իմ խնդիրն է, որ ձեզ մոտ այդ powder-ի շարունակությունը անհասկանալի է, իսկ սիստեմները հագենում են։ Ստացվում է, որ մենք խոսում ենք շատ փոքր, փաստորեն մի քանի հոգուց բաղկացած արտադրության մասին, որովհետև արտադրական ծախսերը բաները հաշվի առնելով, այս scale-ի մեջ դուք շատ արագ չեք գնա որևէ զարգացման։ Դրա համար ուզում եմ հասկանալ, կան արդյոք ձեր տեխնոլոգիայի կիրառման համար ոլորտներ, որտեղ ես հասկանում եմ, որ այստեղ գնի խնդիր կա, ինքը թանկ է, համեմատած սովորական բաների, բայց կան արդյոք այլ ոլորտներ, եւ ով է դրանով զբաղվում ձեզ մոտ, որպեսզի այս թիվը գոնե մի 5 անգամ ավելի մեծ լինի, որ դուք տեղավորվեք արտադրության տրամաբանության մեջ։ Շատ շնորհակալ եմ, շատ ճիշտ նկատեցիք։ Երևի ես պետք է ներկայացնեի մի 10 տարվա, որպեսզի այդ բանը երևար, եւ ես նաեւ չնշեցի այլ կիրառությունները ձեր ասած, օրինակ, մի հատ օրինակ էլ բերեմ, ավել օրինակի համար ավտոմեքենաների, սուպերքարերի արկելակման համակարգերը, իրենք եւս այսպես դա այն մեքենաներն են, որոնց պարագայում գինը կարևոր չի։ Այսինքն իրենք պատրաստ են թանկ վճարել, որպեսզի իրենց մոտ այդ արկելակման համակարգ արագ սառի եւ խնդիրներ չլինեն այդ սուպեր կարերում։ Դա մյուս շուկան է։ Օդանավերը կան, նույն խնդիր ունեն, ռազմական օդանավեր։ Այո։ Չէ, ինքը շատ մեծ է, նաև քաշի թեթևության պատճառով մենք նաև դրոնների, այսպես ասած, ուղղությունը ունենք Նայրի Թեք կազմակերպության հետ, հիմա պրոյեկտ ենք սկսելու, որտեղ ջերմահեռացման այդ համակարգերը մեր փոշով պատրաստվի, որը ըստ նախնական գնահատելու մոտ 30%-ով այդ համակարգ, այդ մասի քաշը թեթևացնելու է։ Տեսեք, դες խորհուրդ էլի, ներդրողներին այս պատմությունն է պետք, որ դուք մեզ չպատմեցիք։ Այն պատմությունը, որ դուք մեզ պատմեցիք, լավ է պատմեք որևէ գիտական համաժողովին։ Ինքը շատ հետաքրքիր է, շատ լավն է, գիտնականների համար շատ ուրախալի է, բայց ներդրողներին պետք է, ասում եմ, big picture, մեծ պատկերը։ Այդ մեծ պատկերը պետք է անպայման ցույց տալ եւ որքան ավելի շուտ դուք այդ մեծ պատկերի ուրվագծերը կարողանաք հստակեցնել, սկսելով բանակցություններ այդ կազմակերպությունների հետ, բերելով արդյունավետից ինչ-որ նախնական գաղափարներ, այնքան ավելի հավանական է, որ դուք այդ 1 միլիոն արտադրությունը ստեղծելու համար կարողանաք արագ հավաքել։ Շատ շնորհակալ եմ, ճիշտ ասած չէինք կարծում, որ այստեղ կարողանանք 1 միլիոնի համար անել, դա այլ pitch է, իրականում պատրաստած։ Դուք այստեղ փորձարկում եք այդ pitch-ը այսօրվա ձեր գործողության իմաստը նաև այն է, որպեսզի այդ ապագա ձեր pitch-ը
Շատ շնորհակալ եմ։ Ճիշտ։ Քանի որ ներդրումներից խոսեցիք, հարց տամ ձեզ, ասացիք, որ ներդրում ստացել եք, կասեք երբ եք ստացել ու այդ ներդրումը ինչա ձեզ տվել, то есть ինչ գոլեր եք հասել ու հիմա ճիշտ ասած բաց եմ թողել երևի, ինչքան եք գումար ռեյզանում ու ինչ նպատակի համար։ Հիմա կոնկրետ այս pitch-ի նպատակը պրոյեկտի, այսպես ասած, ներկայացնելն էր, այսինքն կոնկրետ ստեղ դիմել ենք մենք 12 միլիոն դրամի համար եւ այդ կանել մենք ենք։ Եկեք դուրս գանք ստեղից։ Դուրս գանք ստեղից, մենք հիմա մեր համար մենք մեր ներդրողներին նախ ներկայացնեմ, Արմենը Տերտերյան մեր ներդրողն է, ով նաև մեր թիմի անդամն է, մեր համար շատ այսպես կարևոր է ով է ներդրողը, այսինքն միայն փողի խնդիրը չէր, որ մենք pitch էինք անում, հա, մարտ ամսին, որ Արմենն էլ մեր հետ կապի դուրս եկավ եւ մենք սկսեցինք միասին աշխատել, մեր համար շատ ավելի կարևոր էր այնպիսի մարտիկ լինեն, ովքեր աշխատանքով նաև իրենց փորձառությամբ եւ նաև իրենց շրջապատով այս գործը առաջ կտանեն։ Ես ձեզ ազնվությամբ ասեմ, մեզ հիմա այդ հաջորդ փուլ գնալու համար պրոյեկտի մոտավորապես ասենք $100,000 է պետք, բայց մեր խնդիրը, քանի որ մասսայական պրոդուկցիան է այս պարագայում, մենք լաբորատորիան ենք հագեցրել նախկին ներդրումներով, որպեսզի կարողանանք այդ ինչ որ կա ճիշտ վալիդացնենք, ճիշտ արդյունք ցույց տանք։ Հաջորդ փուլի համար, ինչպես նշեցի, 1 միլիոն պլյուս ներդրումն է, որը գալու է մոտավորապես մի 6 ամսից կամ 1 տարուց։ Իսկ թիմը ինչքան ժամանակ է, որ միասին աշխատում է։ Մոտ 1 տարի։ Իսկ նախկինում ինչ որ միասին պրոյեկտներ արել եք։ Նախկինում միասին պրոյեկտներ չենք արել, բայց նախկինում քույրս է հիմնականում զբաղվել Էստոնիայից իր թիմով, մենք նաև նշեմ, որ կազմակերպությունը այլ պրոֆիլ էլ ունի, որ հետագայում անելու ենք, դա իմպլանտների, ոսկորների արտադրությունն է, կոնկրետ կենսաքայքայվող եւ կենսաբանորեն ակտիվ, դա մեկ այլ պրոյեկտ է, այսպես ասած։ Այսինքն, եթե կոնկրետ ինվեստորներ լինեն, կախված թե ինչ այսպես աուդիտորիա է, հա, ըստ այդմ մենք ներկայացնում ենք այս կամ այն պրոյեկտը կամ այս կամ այն ներդրումային այսպես ուղղությունը։ Ներդրում հիմա մեզ պետք է իրականում այդ իմպլանտների արտադրության համար, հա, օրինակ եմ ասում, որպեսզի Իրան այսպես ճիշտ փորձարկումներ անենք։ Այս մեզ պետք է ասենք 50-ից $100,000, որ սա հասցնել արտադրության փուլի։ Այս ձև ասեմ, հա, տարբեր պրոյեկտներ, տարբեր այսպես պահանջներ են։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Արկադիուսն է, կներկայացնի Ռուբենը Գասպարյան։ Ողջույն, իմ անունը Ռուբեն է, ես ներկայացնում եմ Արկադիուս Fintech ընկերությունը։ Մենք նախագծում, կառուցում ու սպասարկում ենք վճարային ու պրոցեսինգային համակարգեր։ Վստահ եմ, բոլորս ենք օգտվում այսպիսի վճարային քարտերից ու հաճախ վճարում բարձր միջնորդավճարներ այս քարտերից օգտվելու համար ու հաստատ շատերս ենք արտարժույթի փոխարկման գործարքներ կատարում ու հաստատ ոչ RATM-ի լավագույն փոխարժեքով։ Այդ բարձր միջնորդավճարները ունեն եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Հիմնական օբյեկտիվ պատճառը այն է, որ 2,490,000 վճարային քարտեր սպասարկելու համար, որը 1,8 տրիլիոն դրամի տարեկան շրջանառություն է ենթադրում, մեր բանկային համակարգը ծախսում է ավելի քան 21 միլիարդ դրամ։ Այդ 21 միլիարդ դրամը միայն բանկոմատների սպասարկման համար ծախսված գումարներն են։ Ու այսպիսի բարձր ծախսերն է, որ մեր կարծիքով հնարավորություն չի տալիս կամ թույլ չի տալիս բանկերին,
բանկոմատների կամ կանխիկացման կամ արտարժույթի փոխարկման ծառայություններ մատուցել Երևանից դուրս Հայաստանի մյուս մարզերում, որբիսի ակնառու տեսնենք տարբերությունը, Երևանում կա 921 բանկոմատ, ընդհանուր 1552-ից, մինչդեռ մենք կարող ենք օրինակ Երևան City-ում տեսնել 10-ից 12 բանկի բանկոմատներ իրար կողք դրած, որը մի քիչ հասկանալի չէ թե ինչու հնարավոր չէ մեկ տերմինալ դնել ու սպասարկել բոլոր բանկերի քարտերը, մարզերում մենք ունենք կանխիկացման խնդիրներ, մասնավորապես օրինակ Եղեգնաձոր քաղաքում կա ընդամենը 3 բանկի բանկոմատ ու Եղեգնաձորի բնակչությունը, բնակիչները ստիպված են օգտվել վճարային համակարգից մենակ այն բանկերի, որոնք ունեն կանխիկացման հնարավորություններ։ Ու այսպիսի քաղաքները Հայաստանում մեկը չեն, երկուսը չեն, տասնյակն են, 20-յակն են։ Ինչ է մեր լուծումը, վճարային համակարգն է, Arcarius V1 համակարգն է, որը համադրում է երկու գործառույթ մեկ համակարգի մեջ։ Առաջինը արտարժույթի փոխարկման գործառույթը, երկրորդը կանխիկացումը բոլոր բանկերի քարտերից 0% միջնորդավճարներով։ Այսինքն, եթե դուք ունեք անկանխիկ կամ արտարժույթային միջոցներ, համակարգը կարող է ձեզ տրամադրել դրամ։ Ինչ լուծումներ ենք մենք առաջարկում հաճախորդների համար, առաջինը այն հաճախորդները, ովքեր ուզում են կատարել արտարժույթի փոխարկման գործարքներ, մեր հիմնական նորույթը այն է, որ հնարավորություն ունեն սակարկել փոխարժեքը ավտոմատացված եւ մասնագի մարդկային կառավարման ենթարկվող համակարգի հետ։ Հետևաբար կարող են ստանալ շուկայական նվազագույն մարժաներ։ Իսկ անվտանգությունը ու հարմարավետությունը կօգնի ավելացնել փոխարժեքային գործարքները, իսկ այն հաճախորդների համար, ովքեր ուզում են կանխիկացում անել, Arcarius համակարգը հնարավորություն է տալիս 0%-ով կանխիկացնել Հայաստանի ընդհանրապես պոտենցիալում բոլոր բանկերի քարտերից, վճարային քարտերից, Հայաստանի բոլոր մեծ ու փոքր բնակավայրերում։ Իսկ մինչդեռ հաճախորդների համար շատ ակնառու է օգուտը տերմինալի համակարգի, Arcarius-ը ֆինանսական համակարգի մասնագետների, մասնավորապես բանկերի ու փոխանակման կետերի գործառույթներն է հեշտացնում ու օպտիմիզացնում։ Բանկերը, որոնք համագործակցեն Arcarius համակարգի հետ, կարողանան իրենց բանկոմատների ծախսերը նվազեցնել մինչև 50%-ով ու շուկայի նոր շուկաներ գրավել, նոր հաճախորդներ տարբեր բնակավայրերից։ Իսկ փոխանակման կետերը կկարողանան մարդկային ֆակտորի բացառության շնորհիվ խուսափել սխալներից ու մեքենայությունների ռիսկերից ու կորուստներից։ Ու շեշտագիորեն կնվազեցվի աշխատավարձները ու լիցենզավորման ծախսերը, ինչպես նաև ծառայությունների որակը կհասնի նոր մակարդակի, հնարավորություն ստեղծելով սպասարկել թե զբոսաշրջիկներին եւ թե տեղաբնակչություն։ Որովհետեւ ընդհանրացնենք մեր բիզնես մոդելը, մենք ծառայությունը մատուցում ենք բաներին, հաճախորդներին, բայց մեր դրամը գոյանում է մեր 17 բանկերի ու 227 փոխանակման կետերի համագործակցության եւ ծառայություն մատուցելու միջոցով։ Մեր ժամանակային քարտեզն է, ճանապարհային քարտեզը, մենք նախատեսում ենք գրանտի միջոցները ուղղել առաջի երկու տերմինալների մոնտաժման ու սարքավորումների գնմանը, տեղադրելու ենք Գյումրի քաղաքում առաջի երկուսը, արդեն ունենք համաձայնություն փոխանակման կետերի հետ, որ իրանց գործառույթները մեր տերմինալների միջոցով կատարելու դեպքում պրոպորցիոնալ բաշխելու ենք գործարքի շահույթները, երկրորդ փուլում Գյումրիում տեղադրելու ենք մինչև 8 բանկոմատ ու սկսելու ենք երրորդ փուլում արդեն Հայաստանի բանկերի հետ համագործակցությունը ու կանխիկացման 0% կանխիկացման գործառույթի մեկնարկը, չորրորդ փուլում հնարավորություններ են ստեղծվելու նաև միջազգային շուկա, Վրաստան, Ռուսաստան, Հնդկաստան, որտեղ կանխիկով գործարքները շատ են դուրս գալու։ Մեր մրցակցությունը հիմնականում արտարժույթի փոխանակման մեջ է, երբ մրցակիցները շատ ուժեղ բանկերն են, բայց փոխանակման կետը, որը կօգտագործի Arcarius համակարգը, ճկունության շնորհիվ կարող է 2.5 անգամ ավելի փոքր մարժա առաջարկել շուկային,
շուկային եւ 5 տարվա ընթացքում մենք նախատեսում ենք գործող շուկայի 1552-ից 400 տերմինալներ տեղադրել, բայց մեր գնահատականով օպտիմալ շուկան 3000 տերմինալն է, ու այդ դեպքում մեր շուկայական մասնաբաժինը 12% է, ինչի 3000, որովհետեւ զարգացած երկրներում 1000 մարդու համար մեկ տերմինալ է աշխատում, Հայաստանում 2000 մարդու համար է մեկ տերմինալ աշխատում։ Այս մեր ֆինանսական արդյունքներն են, մենք նախատեսում ենք մեր տերմինալների քանակը հասցնել մինչև 400-ի 5 տարվա ընթացքում ու վերևում գնագոյացումն է մեկ տերմինալը մեր համար արժենալու է 10 միլիոն դրամ, մի քիչ թանկ է, ճիշտ է, բայց մենք նախատեսում ենք լավագույն սարքավորումները առնել, որպեսզի խափանումները ընդհանրապես բացառենք ու միայն արտարժույթի փոխարկման գործառույթը կատարելիս մենք կարող ենք 2 տարվա ամեն տերմինալի գումարը հետ բերել։ Ռիսկերը հիմնականում մրցակցությունը նշեցի, կարգավորման ոլորտից է, կարգավորման ոլորտում ինչքան ռիսկեր կան, այնքան էլ հնարավորություններ կան ու կարգավորման ոլորտը դինամիկ զարգանում է, հետևաբար այդ հնարավորությունները առաջանալու դեպքում նոր շուկաներ ու նոր գործառույթներ կստեղծվեն, հենց այդ պատճառով մենք մեր թիմում միավորել ենք տեխնիկական եւ ֆինանսական գիտելիք ունեցող մարդկանց, ինժեներների ու ֆինանսիստների, որպեսզի լուծենք եւ տեխնիկական եւ ֆինանսական խնդիրները։ Արմենը մեր գլխավոր ինժեներն է, ով մոնտաժելու ու տեղադրելու է բանկոմատը, ինքը ներկայացնում է Հայաստանի լավագույն առաջատար ինժեներական թիմերից մեկը, Վարամին Գյումրիում բոլորն են ճանաչում, ինքը կապի պատասխանատուն է ու այդ համակարգի փոխհարաբերության պատասխանատուն, Նորայրը կենտրոնական բանկի լիցենզավորում ունեցող տրեյդեր է եւ ես Ռուբենը ֆինանսական վերահսկողության ֆինանսական կարգավորման ոլորտում գիտությունների տեխնացու եմ ու ունեմ ֆինանսական ռիսկերի կառավարման ու արտարժույթային գործարքների ավելի քան 7 տարվա փորձ։ Այսպես ասեմ, եզրափակելով ֆինանսական ոլորտը իրականում շատ բարդ է, բազմապրոֆիլային է ու շատ մրցակցային է։ Այս մրցակցությանը ու խնդիրները լուծելու համար մեր կարգախոսն է, որ մենք պետք է խնդիրները բարձրացնենք ու այդ բարձրացման շնորհիվ կարողանանք կյանքի կոչել։ Շնորհակալ եմ, եթե հարցեր ունեք։ Ես մի քանի կարճ հարց ունեմ, առաջինը ինչ եք մտածում այն փորձի մասին, որ Ռուսաստանում կա, որ բանկերը համատեղում են իրենց բանկամատային ցանցերը եւ մեծ ընդհանուր ցանցային համակարգա, որտեղ արդեն իմաստ չկա։ Ասենք ես մի քարտ ունենալով Raiffeisen-ի մոտավորապես 15-20 բանկերի բանկամատներից կարող եմ անվճար օգտվել եւ նման խնդիր չունեմ։ Ուզում ասեմ, այդ ոլորտը այդ ուղղությամբ զարգանում է ոչ միայն Ռուսաստանում, շատ երկրներում, ինչպես եք դուք այդտեղ դες տեսնում։ Լավ հարց է իրականում, այդ ոլորտը օրինակ Անգլիայում արդեն բավականին զարգացած է, ու այնտեղ գործում են բավականին այդ կանխիկացումները ու ամեն ինչը լավ համակարգված է։ Խնդիրը նրանում է, որ երկու բանկերի միջև համաձայնությունը, որոնք իրար մրցակիցներ են, այդ շատ բարդ բան է։ Երբ մի բանկը իր ATM-ներն է տեղադրում, մյուս բանկը այնքան էլ լավ չի նայում այդ ATM-ների տեղադրումը։ Այդ երկրորդ հարցն է։ Հա։ Տեսեք, ինչու է դեպքում ձեզ պետք է լավ նայեն։ Որովհետև մենք ոչ թե բանկի մրցակից ենք մեզ բարակայում, այլ մենք մրցակից ենք մենակ փոխարժեքի բանի գործառույթի մեջ, իսկ տերմինալների կանխիկացման գործառույթի մեջ մենք մրցակից չենք։ Բանկերը տերմինալը գործածելուց հաճախորդի սովորաբար գումար չեն գանձում։ Ինչու են իրենք մյուս բանկին դիտում որպես մրցակից։ Հիմի նայեք։ Ես գիտեմ պատճառը, որ ասում դուք խոստովան եք։ Եկեք մի քիչ ուշ ձեր պատասխանեմ, մինչև խոստովանությունս հնչեցնել է։ Կոնկրետ։ Հա, ես Ամերիկայի քարտով գնացի, եկեք պատասխանեմ, ես Ամերիկայի քարտով գնացի Ինեկո բանկի բանկոմատից փող կանխիկացրեցի։ Ինչ է լինում, Ինեկո բանկը ինձ փողը տալիս է, գնում է ասում է Ամերիկա բանկ ջան, ես քո քարտապանին սպասարկել եմ, արի այդ քարտապանի փողը տուր ինձ։
Բայց քանի որ ես իմ տերմինալով եմ իրանց սպասարկել, արի մի հատ էլ ինձ փող տու դրա համար, որ ես այդ տերմինալով իրանց սպասարկում եմ։ Ու այն բանկերը, որոնք տերմինալ ունեն, այդտեղ փող աշխատելու են, ու այն բանկերը, որոնք չունեն, չեն աշխատելու։ Օրինակ, պրոստը կարող է չերևա գրաֆիկը, Հայաստանում Ամերիա բանկ, Ինեկո բանկ, Էվոկա բանկ, երևի բոլորս կհամաձայնենք լավագույն օնլայն ծառայություններ մատուցողներն են, իրանք ամենակիչ բանկային տերմինալներն ունեն, բայց իրանք ամենաշատ վճարներն են տալիս։ Դա երկրորդ հարցն է, որ ուզում եի տալ, երևի արդեն փոխանցեմ, տեսեք, աշխարհում կա տենդենս եւ այդ ձեր ասած ֆինանսների ոլորտում բանի այդ ռեգուլյացիաները հիմա գնում են դեպի այն, որպեսզի ընդհանրապես նվազեցվի կանխիկի կեշի օգտագործումը։ Եվ շատ երկրներում բանկերը փակում են բանկամատներ։ Օրինակ Ռուսաստանում հիմա բանկամատների քանակը տարիների ընթացքում 10 տարի նվազում է, ոչ թե աճում։ Հիմա էլի երկարաժամկետ Հայաստանում դուք տեսնում եք վատթարացում վիճակի, էլ ավելի շատ կանխիկ օգտագործում, դուք ենթադրում եք, որ այստեղ ավելի գնալու է տնտեսությունը դեպի ստվեր եւ այլն, թե դուք տեսնում եք, որ գնալով մարդիկ ավելի շատ անկախիկ առևտուր են անելու, պարտադրված եւ կանխիկի օգտագործումը փաստացի կտրուկ նվազելու է եւ ձեր սարքերը փաստացի այնպես էլ չէ, որ մեծ տարածում են ստանալու։ Երեք կետով պատասխանեմ ձեր հարցին։ Առաջինը, այստեղ նշված է վճարային քարտերով գործարքների ծավալը Հայաստանում 1.8 տրիլիոն է։ Այդ անընդհատ աճել է։ Ու կանխիկացման ու կանխիկ մուտքերի գործարքները ընդհանուր առմամբ 1.2 տրիլիոն են։ Էդ էլ է աճել իրականում։ Կարող է պրոպորցիան նվազել է, բայց գումարային առումով դրանք աճել են։ Ու հետաքրքիր պարադոքս կա, երբ որ դուք ունեք քարտ, վճարային քարտ, ու ձեզ համար կանխիկացումը հասանելի է, դուք ավելի եք հակված վճարային քարտից օգտվելու։ Բանկերը այդ օպտիմիզացիային կարող է չգնան, որովհետև իրանց համար հավելյալ այդ սպասարկումից օգուտը չի փակում են ծախսերը, որոնք պիտի իրանք անեն ու բանտան կանխիկացում ապահովեն։ Մեր լուծումը հենց դրանում է, երբ բանկերը չեն ուզում գնան այդ նոր շուկան, բայց այդ շուկան մեկ է լինելու է ու ձեզ մի հատ հակադարձ հարց տամ։ Պատկերացնում եք մոտակա 20 տարվա ընթացքում որ կանխիկացում ընդհանրապես չի լինելու։ Շվեյցարիում ես քայլել եմ ամբողջ երկրով, տեսել եմ մի հատ բանկոմատ այրոպորտում, ուրիշ ոչ միտեղ չկա։ Շվեյցարիում կարող է համաձայնեմ, բայց Հայաստանում որտեղ տարբերություն։ Շվեյցարիում դա այդպես է ոչ թե որովհետև ժողովուրդը շատ լավն է, այլ որովհետև դա պարտադրված է։ Պարտադրված է, ուղղակի արգելված է որևէ վաճառող կառույցի չունենալ անկախիկ վաճառք, վերջ։ Շուկա որտեղ ասես պարտավոր է, հենց դա դառնում է պարտավորություն։ Մարդիկ հասկանում են դա ավելի հարմար է եւ այլևս կանխիկ ոչ մեկին հետ չի տանում բերում։ Զուգահարա մտնելուց ես վճարում եմ անկախիկ։ Լավ, ուրեմն մի հատ ուրիշ ձև հարց տամ ձեզ։ Դուք արտարժույթով գործարք անում եք, չէ՞, Հայաստանում։ Մտածում եք, որ չեք անելու։ Միայն անկախիկ, որտեղ ավելի էժան է։ Ոնց անկախիկ ավելի էժան է, քան կանխիկ։ Ես ձեզ մի հատ օրինակ բերեմ, երբ որ դուք օրինակ 10 բան ապրանք եք վաճառում Ռուսաստան ու ստանում եք ընդհանրենք 10 միլիոն ռուբլի։ 10 միլիոն ռուբլին որ ստանում եք, եթե դուք փոխարկեք ու ծտնեք ձեր հաշվի վրա դրամով, բանկի փոխարժեքով, դուք բանկ ունենաք ու դրա փոխարեն գնաք ինչ որ մի հատ փոխանակման կետում 0.1 դրամ ավելի էժան փոխարկեք ու բերեք ձեր դրամը տնեք, դուք 800,000 դրամ են կանխիկացման միջնորդավճարներն է հաշված 800,000 դրամ կշահեք այդ 10 միլիոն գործարքի մեջ։ Ուտպես 10 միլիոն գործարքներ Հայաստանում շատ են։ Ընդունում եմ, բայց դա այն ինչ որ շահավետ է մարդկանց համար, իրանք այդ անելու են մեկ է։ Նորից տեսեք, հասկանում չէ՞ որ անկախիկ փոխարումը շատ ավելի էժան է, քան կանխիկը։ Չեք կարող ասել։ Ոնց։ Պրոցեսինգ է տեղի ունենում դե։ Այնտեղ էլ է լինում։ Դե մենք մեր նպատակը կանխիկի ու անկախիկի փոխարկումը մոտեցնելն է։ Դուք հիմա ամբողջ ձեր պրոյեկտը կառուցված է նրա վրա, որ կանխիկը ավելի թանկ է։ Կանխիկը ավելի ձեռնտու է շատ պարագաներում, բայց դա ես բացատրում եմ, դա շատ ժամանակավոր երևույթ է, որը գալիս է միայն նրանից, որ Հայաստանում ստվերային տնտեսությունը բավականին մեծ է, բայց ինքը կտրուկ նվազելու է։ Ձեր ասած Ռուսաստանի հետ պատմությունը շատ բարձր պատճառից է գալիս, որ կա ստվերային տնտեսություն եւ կա ստվերային փոխանակում։ Շատ բարձր, որտեղ բանկերը կուզենային իրենք հեշտությամբ կարող են ցանկացած փոխանակման բան դնել, բայց դրել են բարձր, որտեղ իրենք աշխատում են մաքուր ընկերություններ կամ մաքուր կազմակերպություններ, որոնք կանխիկով չեն անելու։ Բայց դա շատ արագ փոխվում է, իմ աչքերի առջև դա փոխվել է այլ երկրներում շատ արագ։ Հիմա ձեր ամբողջ կապիտալը դուք ներդնում եք այդ ոլորտի մեջ, դուք
դնելու եք երկաթը սարքերը գնելու մեջ միլիոնավոր դրամներ, տասնյակ միլիոնավոր դրամներ, եթե ոչ 100, որը կարող է 3 տարի հետո ուղղակի բանի պատճառով, նրա պատճառով, որ Հայաստանում խստացվի այդ բանը, վերահսկողությունը միջազգային կազմակերպությունների պարտադրման ներքո, դառնա երկաթի կտոր։ Ես մեծ ցանկություն ունեմ ձեզ հետ կիսելու այդ օպտիմիզմը ու իրականում իմ ցանկությունն էլ է որ այդպես լինի, բայց ստվերային տնտեսության նվազումը ինքան էլ հեշտ բան չի ու Հայաստանում օրինակ դոլարայնացման մակարդակը 50% ինձնից լավ երևի գիտեք։ Այդ հարցը ոնց ենք լուծելու, երբ որ մարդիկ խնայողություններ են բան։ Չի որ հիմա փորձենք իրար հակառակը համոզենք, կարամ ուղղակի տրենդներն է ներկայացնում, չենք ասում դուք։ Դե բայց ես այդ տրենդ ներկայացրեցի, որ Հայաստանում կանխիկով գործարքները մեկի ավելանում են։ Ուղղակի արամը տրենդներն են ներկայացնում, չգիտեմ, եթե նույնիսկ մոբայլ ֆինտեխը ուսումնասիրել եք, հա, այսինքն նույն հայկական մոբայլ ափերը, որոնք այսօր wallet-ներ են տալիս, այսինքն cash-ից մարդկանց կտրում են, հա, easy wallet-ից սկսած, այսինքն մարդկանց մաքսիմում աշխարհում, Հայաստանում նույնիսկ տրենդը գնում է մարդկանց մաքսիմում cash-ից կտրելու։ Արամեն ասած է, եթե ճիշտ եմ հասկանում, այդ է։ Ես հարց չունեմ։ Ես եթե կարելի է մի հատ հարց տամ, պատկերացնենք թե այս չնայած համամիտ եմ, որ աշխարհը դրան է գնում, բայց պատկերացնենք թե տենց չի ու ես դառնում եմ ձեր հաճախորդը, ինձ տեղ երկու հարց է հետաքրքրում։ Առաջինը դուք նշեցիք, որ բանկերին սա օգնում է ներգրավել նոր հաճախորդ։ Ուզում եմ հասկանամ ես, որ իմ քարտով ձեր տերմինալից գումար կանխիկացրեցի, այդ ոնց դարձա այդ բանկի հաճախորդը, դա մեկ։ Մյուսն էլ, որ ասում եք, դա օգնում է սակարկել արտարժույթ։ Այս ես չեմ հասկանում, որտեվ արտարժույթի ինքը ֆիքսված բան է, շատ փոքր rate ունի։ Այս ոնց պետք է հաճախորդը արտարժույթի այդ բանը սակարկի, էլի, ԿՊ-ն ֆիքսում է, ինչ որ մի հատ միջակայք։ Հա։ Ու հետո ամեն ընկերություն իր հաշվարկներով ֆիքսում է այդ օրվա իր դրույթը, ինչ է նշանակում արտարժույթ սակարկել։ Մի պատասխանեմ։ Առաջի հարցին, թե ինչ նոր շուկաներ եք զբաղեցնելու, օրինակ Եղեգնաձորի օրինակը որ բերեցի, եթե դուք ունեք օրինակ Ineco card, այնտեղ կանխիկացնելու համար դե օգտվեք ՎՏԲ բանկի բանկոմատից։ ՎՏԲ-ն արկա համակարգի անդամ չէ ու ձեզանից միջնորդա վճար է պահանջելու։ Ու եթե դուք չդարձա ՎՏԲ բանկի Չէ, նայեք, եթե դուք Եղեգնաձորում եք ապրում, դուք ստիպված գնալու եք ՎՏԲ բանկի հաճախորդ դառնաք, որպեսզի առանց միջնորդավճարների կանխիկացումներն անեք։ Հաշիվ պիտի ունենաք այնտեղ։ Այդ հնարավորությունը ստեղծում Ineco բանկի համար գնալ Եղեգնաձորից նոր հաճախորդներ բերել։ Ինձ թվում է, ես ի սկզբանե արդեն կդառնայի ՎՏԲ-ի հաճախորդ չէի վերցնի մի բանկ, որը իմ տարածաշրջանում ինչն է։ Լավ, խնդրում եմ, մյուս հարցին է պատասխան։ Ineco-ն ավելի լավ ծառայություն կմատուցի օրինակ ձեզ։ Մյուս հարցին պատասխանեմ, արա։ Ժամանակը կարճ է, որ խնդրեմ շատ հակիրճ։ Հարցը բանին արտարժույթի շուկան այդպես է աշխատում, կա արկի փոխարժեք, կա վաճառքի փոխարժեք։ Օրինակ դոլարի պարագայում 517-ով առնում են, 520-ով վաճառում են։ Կարող եք իջնեք ներքև, առաջի հարկ, այնտեղ մի հատ Էկոնոմ բանկի տերմինալ է դրած, ու այդ տերմինալը ձեզանից դոլար կառնի 511 դրամով, բայց կվաճառի 522-ով։ Ես դա գիտեմ, դուք ասում եք, ես կարամ սակարկեմ։ Հա, դուք տերմինալին առաջարկում եք ձեր փոխարժեքը, եթե այդ շատ աբսուրդային փոխարժեք է, ավտոմատ մերժվում է։ Եթե աբսուրդային փոխարժեք չէ, տրեյդերը, ով կառավարում է տասնյակ տերմինալներ, կարողանում է հաստատել ձեր գործարքը կամ չհաստատել, եթե իրան ձեռք չի տալիս այդ գործարքը։ Եթե օրինակ դուք գալիս եք 517 է արկի կուրսը, դուք առաջարկում եք, որ 520-ով եմ ուզում ես փոխարկում անեմ։ Եթե փոխանակման կետին ձեռնտու է գործարքը, ինքը կանի ձեր գործարքը։ Շնորհակալություն։ Հաջորդը մեզ մոտ AR Trails-ն է եւ կներկայացնի Արսենը Գասպարյան եւ Աշոտը Դավթյան։ Բարև ձեզ, ես Արսենն եմ, իմ հետ են գործընկեր Աշոտը եւ Հարութը եւ Սարգիսը։ Մենք ներկայացնում ենք AR ստարտափը եւ համանուն ՍՊԸ-ն եւ մեր կարգախոսն է մենք փորձում ենք հեղափոխել քայլարշավային փորձառությունը, նոր փորձառություններ առաջարկել քայլարշավորդներին։
Ինչ խնդիր ենք մենք ցանկանում լուծել։ Մենք գիտենք, որ քայլարշավորդները քայլերով արահետների վրա տեղեկատվությունը հիմնականում ստանում են ցուցանակների միջոցով։ Եվ այդ ցուցանակները վանդալների կողմից, կենդանիների կողմից հեշտությամբ վնասվում են, եւ դրանց վերանորոգելը, նորերը տեղադրելը բավականին թանկ հաճույք է, եւ այդ պահպանման ծախսերը բավականին թանկ են։ Բացի դրանից գիտենք, որ աշխարհը փոխվում է եւ մարդիկ այդ երկար տեքստները ունեւ գնում եք ինչ որ միտեղ գրած է, չեն սիրում կարդալ եւ շատերը ուղղակի չեն կարդում, անտեսում են եւ ցուցանակները դառնում են ոչ այնքան գրավիչ։ Մեկ այլ խնդիր, որ մենք ցանկանում ենք լուծել, դա տեղացի ուղեկցորդների լեզվի խոչընդոտի, օտար լեզվի խոչընդոտի հաղթահարումն է։ Եվ մեր լուծումն է, մենք ստեղծել ենք AR Trails բջջային հավելվածը, որ արդեն հասանել է Google Play Store-ում նախնական տարբերակը, եւ այն ներկայացնում է երկու ֆունկցիա։ Առաջինը AR Trails Content եւ երկրորդը Live Your Virtual Trails։ AR Trails Content-ը հնարավորություն է տալիս այցելուին, քայլարշավորդին տեղեկատվություն ստանալ, որոշակի փորձառություն ունենալ լրացված իրականության տեխնոլոգիայի միջոցով։ Իսկ Live Your Virtual Trails-ը, եթե պարզ կարճ բացատրել, որ սիրում են, չէ, գնում են, վնասում են, գրում են ձեզ բիլվայսը, ծառերի վրա, բաների վրա, մենք առաջարկում ենք ձեզ այլընտրանք։ Եկեք դու գնացել եք, ուզում եք ձեր մասին հուշ թողել տվյալ տարածքում, տվյալ կետում, նշեք, այնտեղ կարող եք վիրտուալ տարբերակով ներկայացնել, օրինակ ֆոտոյի, վիդեոյի, աուդիո մեսեջի ձևով թողել ձեր ընկերների հետ որոշակի social media-ում կիսվել եւ նրանք այցելեն արահետը, կարող են դա տեսնել։ Ես ուզում եմ խնդրեմ իմ գործընկերոջը ներկայացնի մեր առաջին արահետը, վիդեո, որ մենք ստեղծել ենք UNDP Կոլբալաբի աջակցությամբ, ինքը Ստեփանավանի դենդրոպարկում է, ասեմ, որ Ստեփանավան դենդրոպարկում 50,000-ից ավել տարեկան այցելու կա, բայց մարդիկ գալիս են ու չեն իմանում ինչ կա այնտեղ։ Ինչի համար նրանք եկել Ստեփանավանի դենդրոպարկ։ Դուք գալուց առաջ կարող եք բեռնել package-ը կոնկրետ տվյալ արահետի մասին եւ օֆլայն, ինչը շատ կարեւոր է, կամ օնլայն տարբերակով օգտվել մեր փորձառությունից։ Welcome to Stepanavan's Sochut Dendro Park. It was founded in 1933 by Polish biologist Edmund Leonowicz. Եվ իհարկե կարևոր է նշել, որ երբ քայլում եք, notification-ներ եք ստանում եւ իմանաք, որ տվյալ տեղում կոնկրետ կա որոշակի մեդիա կոնտենտ։ Not to notice one of the jewels of the Arboretum, audio, video, 3D պատկերով, որոնք տեսնեք, ստեղծեք վայրը ներկայացնում։ The brown bear is the largest carnivore in Armenia and is listed in the Red Data Book of Armenia. վիդեոներ ունենալ, տարբեր կենդաններ, որոնց իհարկե այսքան մոտիկ չէ կարող։ Շնորհակալություն, խնդրում եմ ասեք պրեզենտացիան։ Այս է լավ չի, բայց դե, ուսամ եմ մի 20 վայրկյան մեզ ավել կտակ։ Սա շատ կարևոր սլայդ է, սա այս նկարը ես եմ արել, սա ամենազգային պարկերից մեկն է, որտեղ տարեկան կա 5 միլիոն այցելու, 5 միլիոն մարդ քայլում այցելել արահետներով, եւ նույնիսկ ԱՄՆ-ում տեղեկատվությունը տեսնում եք աճի ցուցանակը մարդիկ տեղեկատվությունը հասցնում են այցելուներին, եւ մեր առավելությունն է, մենք ոչ մի չօգնական ռեսուրս չենք օգտագործում եւ բնական լանդշաֆտներ եւ բնապահպանական տեսանկյունից ավելի environmental friendly։ Երկրորդ առավելությունը Երկրորդ առավելությունը, որ մենք ունենք, դա attractive content-ն է, այսինքն ի տարբերություն այդ ցուցանակների, որ առաջարկում ենք, մենք կարող ենք ներկայացնել տեղեկատվություն audio, video, 3D եւ այլ տարբեր ֆորմատներով,
տեղացի ուղեկցողներին կարող եք օգնել, քանի որ նրանք փայլում են մարդկանց հետ եւ կարող են առաջարկել, քանի որ նրանք իրենց ինֆորմացիոն ունեն, կարող են առաջարկել ուղղել նրանից եւ ստանալ տեղեկատվությունը։ Մեր նպատակն է մինչև 2025 թվականը ունենալ 500 արահետ աշխարհի 20 երկրներում եւ ներքևում տեսնում եք այն երկրների տարածաշրջանները, որտեղ ցանկանում եք աշխատել։ Մինչև 25 թվականը նախատեսվում է, որ մեր շրջանառությունը $3,000 եւ break-even point-ը $24,000 կհասնի 2023 թվականին։ Սա բիզնես մոդելն է, շատ դետալներ մեկ շենքներ հարցերին պատասխանը։ Մենք հիմնականում աշխատում ենք արահետների դերերի, դա պահպանող տարածքներն են, կազմակերպությունները, համայնքները, միջազգային կազմակերպությունները եւ նրանց առաջարկում ենք երկու տարբերակ, անվճար եւ վճարովի։ Եթե անվճարանանք մի անգամ վճարում են, եթե վճարովի, ապա վերջնարդյունքում այդ user-ներն են վճարում։ Ուսումնասիրություն ենք իրականացրել շուկայում եւ թվերը կարող են փաստել, որ ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհում արկայծային туриզմը աճ է գրանցում, քայլաշավորդներ, ձիաշավորդներ, հեծանվորդներ, ինչպես նաեւ COVID-ի հետ պայմանավորված ավելի քչանում են խմբակային տուրերը, որը մեզ հնարավորություն է տալիս application-ը հասցնել մեր պոտենցիալ հաճախորդներին։ Իրականացրել ենք նաեւ մրցակիցների վերլուծություն, մեր հիմնական մրցակիցը View Ranger հավելվածն է, սակայն AR content View Ranger-ը օգտագործվում է միայն լեռնագագաթների համար, իսկ մեր առավելությունը այն է, որ AR content եւ այլ ինֆորմացիա տեղադրում ենք արահետի վրա ցանկացած տեսարժան վայրի կամ ցանկացած արժեքավոր կետի վրա։ Մյուսը ուրեմն մրցակիցները ավելի փոքր են եւ դրանք մշտական մոնիտորինգի տակ են մեր գտնվում, ինչպես նաեւ ունենք geotag location-ի առավելությունը, որը թույլ է տալիս հենց ինֆորմացիան տեղադրել աշխարհագրական կետերում եւ offline ռեժիմով ստանալ notification հենց կոնկրետ ինֆորմացիայի վերաբերյալ։ Մարքեթինգի եւ վաճառքների մասով, ինչպես Արսենը նշեց, նախ ունենք երկու շահառուներ, trail owner-ները եւ user-ները, որոնց դեպքում այսինքն երկուսի դեպքում անհատական մոտեցում, տարբեր մոտեցումներ ցուցաբերվում ռազմավարության մեջ, կոնկրետ trail owner-ների հետ կապված անհատական ենք աշխատում, օգտագործում մեր ուրեմն կապերը տարբեր միջազգային կառույցների հետ, իսկ user-ների դեպքում արդեն mass media-ի գործիքներն ենք օգտագործում։ Սա մեր աշխատանքային ուրեմն քարտեզն է 2020 թվականի ընթացքում արդեն ինչպես նշեցինք ստեղծվել է դեմո վերսիան Google App հավելվածում հասանելի, այս ֆինանսավորման շրջանակներում ավելի կենտրոնանալու ենք բիզնես ուրեմն պլանի եւ մարքեթինգային ռազմավարության զարգացման վրա, ինչպես պայմանագիր ենք ընկել բնության Կովկասի բնության հիմնադրամի հետ եւս երկու արահետ Հայաստանի Հանրապետությունում Դիլիջանում եւ Խոսրովում ավելացնելու համար։ Եվ մեր հիմնական առավելություններից մեր թիմն է, Արսենը Գասպարյան, ով բնության համաշխարհային հիմնադրամից է եւ նաեւ էկոտուրիզմի ու ուրեմն բնապահպանության մեջ մասնագետ, Սարգիս Աղայանը, ով ուրեմն Կենսաբանների հայկական միության անդամ է եւ նաեւ IPTech հիմնադիրներից, ես իմպորտարությունը քայլարշավային ոլորտում է եւ World Trade Network-ի անդամ եմ եւ Արման Աթոյանը, ով Arlupa հավելվածի հիմնադիրն է եւ մեր հավելվածի տեխնիկական մասի պատասխանատուն։ Այսքանը, շնորհակալություն։ Սիրով հարցերին կպատասխանեմ։ Ճիշտն ասած, մրցակցությունից մի երկու բառ կասեք, որտեվ ուղղակի հենց հիմա Play Store-ում voice տվեցի, լիքը app-եր բերեց, FatMap, View Ranger, All Trails, Relief ու
Այսինքն ոնց է պատրաստում իրանց հետ ընդհանրապես մրցել, ինչն է ձեր տարբերությունը, որ user-ը պիտի գա ձեր մոտ, ոչ թե գնա օրինակ իրանցից ինչ-որ մեկը։ Բոլոր այն application-ները, որոնք դուք նշեցիք, իրանց առաջնային նպատակը տվյալ սպეციფიկ տեղեկատվություն հասցնելը չի, այսինքն որ այդ փորձառություն տալը չի։ Իրանք GPS tracking app-եր են։ Իրանց նպատակը արահետը ցույց տալն է, գիծը GPS Relief-ի մասին չի ասի, որտեղ ես անձամբ ծանոթ եմ Relief-ի մասին, որտեղ 10 միլիոն եւ ավելի user ունի, որտեղ հիմնականում նույնիսկ content generated, user generated content, հա, այսինքն դուք պետք չի ձեր թիմով գնաք 500 արահետ, հա, ես եմ Սունկասուսից գնացել եմ content-ը generate եմ անում, ոնց է Google-ի մեջ։ Այսինքն ինքը content-ը շատ արագ generate է անում։ Հիմա ուզում եմ հասկանամ ոնց է գալի իրանցից տարբերվում։ Տեսեք, յուրաքանչյուր trail, յուրաքանչյուր պահպանվող տարածքում ունի իր սպეციფიկ content-ը։ Այսինքն եթե մարդուն մենք ուզում ենք պահպանվող տարածք ուզում ենք ինչ-որ added value ստեղծի, այսինքն հավելյալ լավ content տա, որոնք գան եւ քայլեն այդ արահետի վրա, հենց ինչա։ Չէ, աղվես չի։ Դա սպეციფიկ, տեսեք, օրինակի համար մենք ցույց տվեցինք Ստեփանավանի լավագույն, ասենց ասած, դրոշակներից մեկը դա այդ Sequoia-ն է։ Այսինքն այդ Sequoia-ի մասին ինքը եթե ընդհանուր ինչ-որ app-ա, որը դե ուղղակի մի քանի 3D ֆիգուր կարա դնի նկարի, այդ մի հարց է։ Մենք սպეციფიկ կենտրոնացած ենք տվյալ արահետում հետաքրքիր եւ այսինքն բացահայտելու, որ ոչ թե մարդ ուղղակի գա քայլի, այլ ճանաչի տվյալ արահետը եւ իր շրջակայքը։ Եվ հենց այդ է որ մարդիկ, այսինքն կազմակերպությունները, օրինակ protected area-ները, որ 200,000-ից ավել պահպանվող տարածք աշխարհում։ Իրանք այդ գործառույթը իրականացնում են ցուցանակների միջոցով, որտեղ դա սպეციფიկ content-ա, դա եթե դու ուղղակի քո ստեղ դու կարող ես ուղղակի ինձ ֆոտո անել մի երկու հատ բան անել, բայց շատ մարդկանց այդ ուղղակի հետաքրքիր չի լինի, զվարճալի չի լինի։ Մենք ունենք այդ ֆունկցիան։ Դուք մենակ հնարավորություն եք տալիս մարդուն, այսինքն սպეციფიկ content-ին access ունենալ։ Ոչ միայն, մենք հնարավորություն այդ leave your Ձեր առավելությունը նշած եւ չգիտեմ այլ որոնք չնշած ափերի համեմատ միայն այդ է, որ դուք մարդուն հնարավորություն եք տալի տվյալ տեղանքի հետ կապված սպეციფიկ content-ին access ունենալ, որը մյուսները չեն տալիս։ Դա պլյուս Այսինքն գիտեք այդ մարդու համար, որ ինքը տեղի ռեալ 5 հատ աղվես է տեղ ապրում, ինչ-որ հատուկ տեսակի, որ ուրիշը չի ապրում, ինքը ոչ, տվյալ դեպքում կարող է եկեղեցի լինի, օրինակ, եկեղեցի ծառ Հա, specific content։ Specific content դա առաջինը, երկրորդը դու կարող ես այդ leave your virtual trace ֆունկցիայի միջով, դա առաջինը այդ AR trails content-ի մասն է խոսքը, եւ երկրորդը այդ leave your virtual trace տարբերակով դուք կարող եք ձեր փորձառությունը թողել, այդ որ ասում ենք դա հավելյալ երկրորդ ֆունկցիան է, ձեր փորձառությունը թողել, օրինակ ասել այստեղ հավես աղվեսներ կան, այստեղ բան կա, կամ treasure hunt խաղալ եւ այլն։ Իսկ ինչքանով է կարևոր, ես user experience-ից եմ էլի փորձում գալ, ինչքանով է կարևոր specific content-ը hiking-ի related app-երում, որովհետև ես փորձեցի ուղղակի մի 20 հատ, ես այդ ոլորտից շատ տեղյակ չեմ, զուտ ասեմ, հա 20 հատ review ուղղակի արագ scroll անեմ, մարդկանց հիմնականում դուր է գալիս, որ ինքը, այսպես ասած, հայտնաբերի նոր ուղի, ինքը նոր hiking ճանապարհ։ Մարդը հիմնականում այդ տիպի app քաշում է, որպեսզի նոր արահետը հասկանա ուր գնա, ոնց գնա, ինչ անի։ Ինչքանով է կարևոր content-ը մարդուն hiking-ի ժամանակ, hiking experience-ի ժամանակ։ Եթե դա կարևոր չլներ, մարդիկ ուղղակի ուղեկցորդներ չեն վերցնում։ Ես չեմ ասում չի, ասում եմ ինչքան է կարևոր։ Շատ կարևոր է, դա շատ կարևոր է, հատկապես այս ինչպես ասած Աշոտը COVID-ի պայմաններում, օրինակ WTO-ն, այսինքն World Tourism Organization-ը հաշվարկել է մինչև 25-26 թվականը туриզմի այս ֆլուկտուացիաները, ընդհանրապես այս process-ները լինելու են եւ գնալով մարդիկ ավելի քիչ խմբակային տուրերի են գնալու, այդ ուղեկցորդով, այն որ 20-30 հոգով գնում են բաներ, դա նվազելու է եւ անհատական, իսկ երբ որ դու անհատական ես գնում, քայլում ես եւ ոչ մի բան չես իմանում։ Օրինակը բերեմ հենց նույն Ստեփանավան դենդրոպարկը, մեր մոտ 50,000 այցելու քայլում է այնտեղ, բայց չի իմանում այնտեղի ինչ կա, ինչի համար է պետք։ Այսինքն մենք կրթում ենք, մենք ճանաչելիության բարձրացնում ենք, մենք այդ նոր փորձառությունն ենք տալ, ինքը նոր բան է։ Նման տիպ փորձառություն, օրինակ View Ranger-ը, որը ունի մոտավորապես 1.5 միլիոն կարծեմ, եթե չեմ սխալվում, ներդրում եւ 7 միլիոնի չափ revenue եւ 2006 թվականին է ստեղծվել եւ այդ app-ը տալիս է, օրինակ ինչպես Աշոտ նշեց, գագաթների մասին զուտ ինֆորմացիա, որովհետեւ ինքը չի խորանում specific content-ի վրա, ինքը ուրիշ experience, որտեղ ինքը tracking app է։
Այդ ձեր ասած իր համար կարևոր է, որ մարդը ուղղակի ճիշտ քայլի, չգնա այդ trail-ը այլ մարդկանց trail-ն է, ինքը չի մտնում այդ դաշտ։ Մենք տարբեր դաշտերում ենք աշխատում։ Մի հատ հարց տամ էլի, որը որ երևի կհավելի Արտաշեսի ասածը ու նաև տենց ես որպես user-իմ տեսանկյունից տեսեք պարադոքս եմ տեսնում ինչ տեսանկյունից, որ տեսեք մարդիկ ինչի են գնում հայքինգի, հա, որովհետև կտրվեն այս ամեն ինչ այս digital աշխարհից։ Հիմա դուք մարդուն նորից բերում եք այդ digital աշխարհ, թվային աշխարհ, ու իրան պահում եք տենց, այսինքն ինքը այն experience-ը, որ ինքը պետքա բնության հետ, հա, չգիտեմ, շփվեր այդ ամեն ինչը զգար, դուք էլ իրան ոնց որ բարիեր եք ստեղծում իր բնության։ Այդ ամեն դեպքում կարծում եմ, որ միգուցե մենակ track-ի ուղղությունը ունենալը բավարար է user-ի տեսանկյունից։ Ահա, շատ կարևոր բան եք ասում, ընդհանրապես բնության հետ շփվելու, բայց մարդիկ տարբեր են։ Այսինքն մենք այդ տարբերակով ինֆորմացիան չենք կարողանում հասցնել մարդկանց։ Այսինքն մարդիկ քայլում են, այստեղ դուք նայեք պահպանվող տարածքի տեսանկյունից, որի նպատակը ոչ միայն որ մարդը քայլի, այլ նաև բնություն ճանաչի։ Այստեղ խնդիրը այդտեղ է, նաև որ ինքը կրթվում է դրա միջոցով։ Եվ ուզենք թե չուզենք, մարդիկ արդեն այդ app-ը օգտագործում են, ինքը բացում է, ինքը դա նայում է, ճանապարհը, բան ինքը դրանից չի կտրվում։ Չի կարող ուղղակի կտրվի, եթե app-ը օգտագործում։ Բայց համաձայն եք, որ մարդը ինչ որ տեղանք ընտրելուց առաջ ինչ որ տենց research անում է, ինքը գիտե այդ տեղը գնում է ինչի համար, ինչ տեսնելու, այսինքն նախնական ինչ որ ինֆորմացիա ունի։ Չէ, հենց այդ է խնդիրը հիմնական, օրինակ View Ranger-ի դեպքում, չէ։ Հա կարող է ինչ որ կոմենտների, բաների տեսքով, բայց այդ պահպանվող տարածքի կոնտենտը գրավիչ ձևով ներկայացնելու համար ինքը չի մտնի ամբողջ այդ տեքստային ինֆորմացիան կայքում կարդա, թեղնդեղ ինչ կա։ Մեր նպատակը ոչ թե ամբողջովին լցնել, որ ինքը ձեր ասած չհանգստանա, ընդ հաճույք չստանա բնությունից, այն կարևոր այն key feature-ները, որոնք տվյալ պահպանվող տարածք, որ մարդը քայլեց, ոչ միայն որտեվ դա մեր ոլորտում, այս բնապահպանության ոլորտում ամենակարևոր գործառույթներից է, որ պահպանվող տարածքը կրթի մարդուն, որ ինքը բնությունը ճանաչի, ոչ թե եկա ուղղակի քայլեց, օրինակ վերցնենք 10 հոգու ստեղ, հարցնենք դենդրոպարկում ինչ կա, ինչի համար է դենդրոպարկ։ Այսինքն դուք կարծում եք, որ content-ը այդ միակ այն տարբերությունն է, որը ձեզ առանձնացնելու է մյուսներից ու մարդիկ այդ այն տարբերությունն է, որ մարդիկ ասել են, okay, cool, ես իմ համար շատ կարևոր է ու ձեր app-ից են օգտվելու։ Ճիշտ եմ հասկանում, կարճ էլի։ Առաջին հերթին content-ն է, այո։ Okay, շատ լավ։ Ես եմ մի հարց տամ, կասեք Google Store-ում երբ եք հրապարակի application-ը, քանի user response ունեք եւ ինչ որ մարքեթինգային արշավարել եք այդ ընթացքում թե։ Մենք հրապարակել ենք շատ կարճ ժամկետ առաջ, մոտ 1 ամիս առաջ ենք հրապարակել, ճիշտ է շատ քիչ է, դեռ չենք աշխատել, որտեվ նաև այստեղ այս ծրագրի ներդրումներից մեկն է, մեր բոլոր այդ ֆունկցիոնալության առումով ինքը դեռ ամբողջական չի, դրա համար դեռ չենք սկսել եւ նաև այս ծրագրի կարևորությունից է մեր համար այ բիզնես պլանը եւ ավելի ագրեսիվ մարքեթինգ ստրատեգին, այսինքն դա դեռ սաղնային փուլում է։ Այսինքն օգտատերերի տեսանկյունից որևէ տեստ չկար է։ Մենք ենք տեստը արել, մեր առաջին trail-ի բան ենք արել, դեռ 1 trail ունենք եւ ինչպես նշեց Աշոտ արդեն 2 trail-ի պայմանագիր ունենք եւ չեմ կարող ասել ում կողմից, բայց ակնկալում ենք շուրջ 10 trail ունենալ մոտակա 1 ամսվա պատվերի մասին, պատվերի մասին է խոսքը։ Եվ արդեն ասենց ասած կապի մեջ ենք նաև Վրաստանում, Ուզբեկստանում, դրա համար այդ ռեգիոնները որ նշել էի, մեր կարևոր այս ոլորտը քանի որ մի փոքր կոնսերվատիվ է, մեր համար շատ կարևոր է անձնական կապեր, այսինքն եթե US Forest-ի հետ, չգիտեմ, WWFC-ն եւ այլն այս կապերը կան, ինքը հնարավորություն է տալի դուրս գալ այդ շուկա, որտեղ այդ պահպանվող տարածքները, trail owner-ները մի փոքր այլ տիպի ոլորտ է եւ այդտեղ մուտք գործել, այսինքն եթե մենք օրինակ մի trail ունենանք ԱՄՆ-ում, մեր պատկերը ամբողջովին կփոխվի եւ այցելուների տեսանկյունից թվի եւ այլ։ Այո, ես հասկացա, զուտ ինձ հետաքրքիր բացի ձեր թիմից ենթադրենք, որևէ մեկից ու ուղղակի սովորական user-ից, ով որ սիրում է hiking եւ այլն։ Նոր է դա, մենք մեր առաջին պրոյեկտը 1 ամիս առաջ ենք ավարտել։ Հեսա սպասում ենք ուղղակի եղանակները մի քիչ տաքանա, իվենթ ենք ունենալու Ստեփանավան, բոլորից սիրով հրավիրում ենք գալու, փորձառությունը զգալու, AR Trails Facebook-յան էջին հետևեք, իվենթը կտեսնեք, սիրով բոլորիդ հրավիրում։ Կարճ քանի user-ի հետ եք խոսացել։
Տենց թիվ Հա, չունենք, օքեյ, թիվ լավ, հա, կներեք, հա, ուշադիր չի։ Քանի որ ժամանակը սուղ է, ես ուղակի ստեղ եմ։ Մի հատ փոքր կոմենտ էլի, այս կովիդը ստիպեց ինձ անձամբ Հայաստանի տարածքով մի քիչ շատ ճանապարհորդելու ու մի հատ նոր բան նկատեցի, որ ինձ անձամբ շատ դուր եկավ, բոլոր նմանատիպ տեսարժան տուրիստական վայրերում տեղադրված են QR կոդեր, որոնք ուղակի հեռախոսով սկանեմ անում, ինֆորմացիան ինձ բերում է։ Ուղղակի այս որպես ինֆորմացիա ձեզ տամ, ինքը ավելի հեշտ է դրանով։ Ասեմ, հա, QR կոդերը հարց չի, պետք չի պատասխանել։ Ես այդ կոմենտ անեմ, որովհետև նախ մեր առավելություններից այն է, որ օֆլայն է աշխատում, այսինքն դուք փակեջը ունենում եք ձեզ մոտ եւ ինտերնետ եթե չունենաք, ինֆորմացիան արդեն կա։ QR-ի դեպքում չէ, արգելոցներ, պահպանվող տարածքներում սարերում ինտերնետի հասանելիությունը լավ չի։ Նաև այս դեպքում ինֆորմացիան ստանում եք առանց ինտերնետի։ Հենց հիմա օրինակ ստեղ կարան փորձառություն անենք application-ով, արջը հայտնվի, բայց առանց QR կոդի, առանց ինչ-որ մի բանի։ Եվ ուղղակի մի բան ավելացնեմ, ձեր QR կոդը պոկեցին, հետո վանդալիզմը շատ է դրա համար է։ Դուք հավատացեք, քան որ մենք ոլորտից ենք, ամեն ինչ ինչ դրվում է, ուղղակի շատ արագ ջար, ու դա մենակ Հայաստանի խնդիրը չի, հավատացեք, այդ տենց է, այդ տարբերակ, այդ փուլերը վանցել ենք, էլի։ Եվ դա առավելություններից մեկն է, որ մենք ասում ենք եկեք ցուցանակ, QR կոդ եւ այլն չդնենք, այլ լինենք ավելի վիրտուալ, որ ինքը maintenance cost-եր չունենա։ Լավ, շնորհակալություն շատ։ Շնորհակալություն։ Եվ մեր առաջին մասի վերջին թիմը folding-ն է, կներկայացնի Էմանուելը Ղանդիլյան։ Hi everyone. Hi everyone, my name is Emmanuel. I'm the CEO and co-founder of Folding. Did you know that more than 140,000 people are on national waiting list for organ transplantation? And this statistics is only for United States. And more than 7,000 of them die each year without receiving their proposed organ. Let's see another healthcare problem, like drug development process. 90% of all drug development processes fail during clinical stage and cause financial and ethical issues. So I will tell you how people solve these problems in the past and how they are going to solve these problems in the future and for now. You can see a new technology called 3D bioprinting, which give opportunity to create living tissues and organs directly in their laboratories and use it to replace damaged or injured tissue. But this is for future. And for now, it's possible to test new drugs and new bioactive materials on these printed tissues. And what is actually 3D bioprinting is? It is a special type of 3D printing which combines also cell culture and biomaterial engineering to recreate living tissues. This is applications of 3D bioprinting. As I mentioned, one of the most important applications is regenerative medicine. Another application is cosmetic businesses, that people who are producing new cosmetics can test their new products on printed tissues, like printed cells, skin and other tissues. Also, it's important for drug testing on organs on chips and in cancer research. And our company, Folding, is developing 3D bioprinting technology, and especially the machines, 3D printers, which now we have MVP of this bioprinter, and we also will offer technical support with these bioprinters. Also, our product is bioinks, which are inks for bioprinters. We are going to offer our products to our customers. Our customers are research institutions,
academic institutions, universities, biotech companies, and pharmaceutical companies. Here are competitors. As I mentioned, we have our MVP, which is now have competitive features, and we are planning to add to our future products different other features, as you can see, just biosafety system or multi-material printing, which will give more competitive advantages to our future product. Here is marketing channels that we are going to use to reach to our customers. The first one is email marketing, also our website and social medias like LinkedIn, and publishing scientific materials, informative materials, also organizing scientific events. The market of bioprinting is growing, and it's estimated to reach $4.2 billion by 2027. And we are going to target the first part of this market. This is developing countries for the first 2 years of our sales. After, we are planning to enter the market of developed countries like North America and Western Europe. Let me introduce our team. Me, as you can see, CEO, Hamlet and Vahan, our co-founders, and we all have medical and scientific background, years of experience that can cover 3D bioprinting technology, just 3D printing, and biomaterial engineering, tissue engineering. Also, we are researchers in different institutions in Armenia, just the Orbel Institute, Yerevan State University. And besides co-founders, we have strong R&D team, engineers, and marketing specialists. We need $400,000 investment for the first stage for the 2 years, and we are going to use this funding for our employee salaries and for buying laboratory equipment for bioink producing. Here is our past road. So you can see we have already participated in many scientific and startup events, incubators. And here is our roadmap. As I mentioned, we plan to enter the market of developing countries in 2022. After, we plan to enter the market of developed countries, which is more bigger. And the market size is growing because every time young scientists prefer to use this bioprinting technology and establish new laboratories in this field. And in our team, we all are confident that bioprinting technology will create the future of medicine. So, folding, printing the future. Thank you very much. Oh, you have opened, you know, the ponder box. So many questions because you've hidden facts from us, and I want to know facts. First of all, what is the market size? The market size I mentioned this as only estimation because it's for now it's for 1.5 million. So it's growing. 1.5 billion. Yeah. Okay. Billion, yeah. And it's growing and will reach 4.2 billion. How much of that market you plan to have? First of all, as I mentioned, we plan to enter developing countries. This is new market because in their countries there are no laboratories which is using 3D bioprinting. There are laboratories that use tissue engineering, but bioprinting technology is unavailable for them. So we plan to reach this market for the first, and to establish our products there, have sales, and after enter the developed market of developed countries. And then when you want to achieve break even? Nearly in 2025. With 400K
investment now? No. This is only for first stage for establishing BioInc. So what is going to be your overall investment before the break even? We need $1.5 million investment. Because you know, R&D field is has many places that you can spend your money. So we need also to apply for IP when we have our final. Does this include production cost? So? I mean production facilities cost. Also, facility cost also is in one half. So you expect to be able to produce the 3D printers without cost involved? We expect to produce bioprinters with this 400,000 and establish laboratory for this BioInc producing. Okay, also, so we need to add more equipment for further research, because one of the strongest parts of our team that we are the users of our same products, and when we start our product, we start as scientists, so we know. Okay, one question though. I don't know nothing about bioprinting. I saw your table you showed to me. Most probably you picked up the most important features, and you said you are the best I mean, you are top notch in the most important features as compared to other products. The one that compares to you costs like 4 times more or 5 times more. So why so? Why is this happening? Why are so cheap if you are so good? Or are you hiding anything from it? It's not very cheap. It's the middle range of the prices. Go back to the table. Back again. See, the one that compares to you with all of the features costs like 3.5 times more. And the others that are as cheap as yours doesn't have very important features, or are not there, or are they actually important? So my question is, do you have real competitors? The ones that priced at your range and have the same set of features, or not? As I can say, if you look at EnvisionTech or something else, you mean this part. This is the old model. This is a model of 2018, and they are one of the first producers of bioprinters. So they tell the price of this products. So this is a tendency to bring these prices down to include more markets. So it's now the parts of these printers and other for biomaterials also is going down. So it brings bioprinters cost also goes down. So we can expect that many more competitors will appear in the future. Yeah. Everything's going down. Do you have a capacity of dropping your prices with the investments you plan? So you plan like $1.5 million investment. Investors probably want their money back at some point. Yeah. If the tendency of prices to go down, it means you're gonna sell even more than you expect to sell to pay off the original investment. Yeah. Right? Yeah, so, but do you have that model somewhere on a paper? So I mean predictions, models, or it's just at the stage when you don't do calculations? Yes, we have some financial predictions, of course, but we expect not if we are talking about cost going down, it's not for $1,000 for the bioprinters. So it will goes down, but will remain in the one level. So we don't have such kind of problem that selling more or producing more printers to pay to investor. So the middle range of our sales, how we expect, I think. Well, my simple question is, how are you going to compete to Chinese people? That's my question. Basically, everybody in the world is concerned about one thing. When it goes more or less mass production, there is no way to compete against Chinese companies. So what is your strategy to compete against Chinese companies entering into this market? About changes, Chinese companies entering this market, because quite clearly now they are producing most of the parts.
sooner or later, or if not yet, they are already producing the whole thing. What is your strategy to compete against them? Yes. As I mentioned, the price is not the best value for our customers because, you know, biotech industry, biotechnology laboratories, they prefer to not buy the lowest price because this is not his main value. So the main value is the quality of the new features of the products. So we, in our strategy, we have a great R&D part. So we will use our own products. We all need to do this research. Let me put it simple. Do you have something unique, something that nobody knows, that you can patent, you can keep in secret or whatever, that makes you, that gives you a huge competitive advantage now? Yes, our uniqueness is the customizability. So when we will talk to our customers, we will understand their needs and add necessary features to the product. So it will give us uniqueness. Okay, Emanuel, actually, we have observed you and the team quite for a long period in the market, and I personally expired all the questions. But actually, I'd like to ask, what is the reason for this slow pace development? Maybe it's just normal for this industry, or what are the triggers that will help you to kick off? And what is the point that you will be kicked off, that you think? You mean... Actually, one of the advantages that you are long in the market, that means that you are still persistent on your idea. So it's a quite good indicator. But however, it's for a long time that you are developing, and every time it's like you are there, but still something is missing to just make this final step and go to market. So what hinders you from this? The most reason for this that we are not going to the market for before this time is because we are working in to our product. So we make it more comfortable for users. So when we start to use and print in our laboratory, we understand that now we need to something change in our product and after enter the market. So and the lack of resources before this also is a barrier for our company. Financial resources. And for now we have already interested people from the outside of Armenia, from the Russian institutions, and some companies that would like to partner with us in United Kingdom, also in other countries. So now we are establishing this collaboration also, which will help us to enter the market. So we need this kind of investment to finalize our product. So it will be more competitive in the market, so it will be easy to enter and be viable in this growing market. And what will be this final point that you will just drop the idea to continue? I don't understand the question, which is... So what will make you just drop the idea, not continue anymore? Drop? Yes. It's a very difficult question because we are scientists and we are looking further and have vision that we will save lives with this technology. And if we can't do business in this field, however, we will continue research in this field, and we'll also we will change our direction also, because Folding is not only 3D bioprinting company, it's life science company. So we will change our business strategy or business model during the time. So it's not just fixed to only 3D bioprinting, because we have plans also for 4D bioprinting and other technologies. So that's all.
Very short question, just to add to the previous ones. What is the share in your price of the cost and profit? You mean how much profit from the price you are going to make in percentage? Yes, 50% will be the first for the first. 15. Yeah. Thank you very much. Եվ առաջին մասի մեր 7 թիմերը արդեն ներկայացրեցին իրենց պրեզենտացիաները եւ հիմա մենք կգնանք լանչի մինչեւ ժամը 3-ը, 3-ից 3:30 մեր ժյուրի անդամներին, հյուրերին եւ EIF թիմին է վերաբերվում, չեքինը կլինի եւ 3:30 արդեն կվերադառնանք, կլսենք մեր մնացած 6 թիմերին։ Շնորհակալություն։
Մեր հաջորդ 6 թիմեր ենք ունենալու, արդեն երկրորդ մասում, և հիմա կներկայացնի Best Route-ը, Best Route թիմը և Արամայիսը Սարգսյան, բայց Zoom-ով ենք միանալու, տեսնենք Արամայիսը մեզ հետ է, լսում է մեզ Zoom-ով, ահա, Zoom-ով Անահիտն է միանալ, շատ լավ, եղավ, մերսի շատ։ E-commerce-ի զարգացման արդյունքում առաքման լոգիստիկայի ավտոմատացման պահանջարկը կտրուկ մեծացել է։ Պատվերների աճին զուգահեռ առաջացնել մի շարք զգալի խնդիրներ, որոնցից են պլանավորողի ժամանակի կորուստը, պատվերների ուշացումը և մեքենայի վազքի աճը։ Բարև ձեզ, ես Արամն եմ, ներկայացնում եմ LES-ը, որը լոգիստիկ կառավարման և պլանավորման համակարգ է, այն թույլ է տալիս հազարավոր պատվերներից րոպեների ընթացքում ստանալ առաքման պլան և ապահովում է ամենաօպտիմալ ճանապարհները։ Իրականացված տեստերը և պիլոտային ծրագրերը ցույց են տվել, որ LES պլատֆորմը կարողանում է խնայել 5-ից 30% մեքենայի վազք, ինչը նշանակում է, որ նույն առաքումը կարելի է իրականացնել ավելի քիչ ծախսերով։ Ինչպես նաև կարողանում է խնայողությունը պլանավորողի հասցնում է մինչև 300%-ի ժամանակի խնայողության մասն։ Հիմնականում պլանավորումը կատարվում է routing application-ների միջոցով։ Մեծ ընկերությունները հիմնականում օգտագործում են լոկալ ծրագրային ապահովումներ, որը բավականին թանկ է և պահանջում է նախնական մեծ ֆինանսներ, ընթացիկ ներդրման բարձր ժամանակ և բարձր ժամանակ։ Սակայն փոքր և միջին ընկերությունները նման շռայլություն իրենց չեն կարող թույլ տալ։ Կան նաև այլ լուծումներ, որոնք կարողանում են օգտագործել փոքր ընկերությունները, սակայն այդ լուծումները շատ ավելի սահմանափակ են, իրենք ճկուն չեն, չունեն հաշվի չեն առնում շատ իրական կյանքի գործոններ և չեն կարողանում իրականացնել դիստրիբյուցիոն տարբեր մոդելներ միաժամանակ։ LES պլատֆորմը առաջարկում է մի տարբերակ, որտեղ կարելի է պլանավորումը կատարել բոլոր դիստրիբյուցիոն մոդելների միջոցով, այսինքն ունենալով մեկ համակարգ, իրենք բոլոր հնարավոր տարբերակներով կարող են իրենց պլանավորումը կատարել։ Մեր համակարգում ներդրված են ML ադապտացվող ալգորիթմներ, որը նշանակում է, որ յուրաքանչյուր հաճախորդի հետ ծրագիրը սովորում է և լոգիստիկան պլանավորելիս արդեն հաշվի է առնում տվյալ ընկերության գործունեության առանձնահատկությունները։ Ունի նաև AI-ի վրա հիմնված սպասարկման ժամանակի հաշվարկ և ունենք նաև մշակած արդեն հեռախոսային հավելված, որը հնարավորություն է տալիս պլանավորումը կատարելուց հետո
հետևել առաքման ընթացքին եւ կառավարել այն։ Բազմաթիվ պիլոտային տեստերը եւ հարցումները արդեն իսկ ապացուցել են, որ այս պլատֆորմը շուկայում հսկայական պահանջարկ ունի։ Եվ մեր թիրախային շուկան է այս պահին Կանադան եւ ԱՄՆ-ն։ Մեր թիրախային սեգմենտ են հանդիսանում դիստրիբյուցիոն կազմակերպությունները, մեծածախ դիստրիբյուցիոն կազմակերպությունները, մանրածախ ցանցերը եւ լոգիստիկ ծառայություններ մատուցող ընկերությունները։ Որպես բիզնես մոդել մեզ մոտ որդեգրել ենք բաժանորդագրման պլանը, անվճար տրամադրում ենք մեկ մեքենայի համար մինչև 30 պատվեր օրական, մեկ պահեստ ունեցող ընկերությունների համար, 39 ԱՄՆ $, ամսական մեկ մեքենայի համար մինչև 200 պատվեր օրական, մեկ պահեստ, երկու պահեստի դեպքում եւ 49 $, մինչև 500 պատվեր օրական, 3 պահեստի դեպքում։ Մնացածի դեպքում անհատական սակագին է գործում։ Որպես B2B մոդել շեշտը հիմնականում դրվում է ուղիղ մարքեթինգի վրա։ Մենք այս պահին իրականացնում ենք առաջարկում ենք անվճար պիլոտային ծրագրեր, իրականացնում ենք շաբաթական մոտ 5 դեմո պրեզենտացիաներ, ինչպես նաև մեր historical data-ի տեստեր ենք իրականացնում բաժանորդների հետ, կազմակերպությունների հետ, որը նաև անում ենք content marketing եւ SMM արշավներ։ Մենք սկսել ենք 2019 թվականի վերջից, 2020 թվականի հունիսից արդեն ունենք առաջին պիլոտային ծրագիրը եւ 2022-ին նախատեսում ենք ունենալ 25 ակտիվ հաճախորդ, որից նախատեսում ենք արդեն գեներացնել մոտ $500,000 տարեկան եկամուտ, իսկ 2023-ին արդեն փորձենք եկամուտը բարձրացնել մինչև 1-ից 1.5 միլիոն $-ի չափ։ Մեր թիմը այժմ բաղկացած է 7 հոգուց, նախագծի ղեկավարից, տեխնիկական գլխավոր մասնագետից եւ 4 ծրագրավորողներից եւ մաթեմատիկոս տվյալագետից։ Բոլոր ալգորիթմի մշակումները իրականացվել են Հայաստանում մեր թիմի կողմից։ Մինչև հիմա ներդրվել է $120,000 չափով գումար եւ 2022-ին նախատեսում ենք ունենալ seed round $2 միլիոն չափով, իսկ եւ ունենք 4 վենչուրային ծրագրեր արդեն մեր ամսական ապդեյթներին գրանցված, նախատեսում ենք, որ ավելին կունենանք, իսկ այս դրամաշնորհային միջոցները ամբողջությամբ ուղղվելու է պիլոտային ծրագրերը վերջացնելուն եւ ծրագրի բետա վերսիան վերջացնելուն։ Շնորհակալություն։ Հարցեր։ Ես մի հարց տամ, դուք մրցակիցներին չանդրադարձաք եւ մեկ էլ երևի անկեղծ ասած չգիտեմ, հուզվում էիք, մի քիչ լավ հասկանալի չէր, դիմա ձեր բառերով ուղղակի ասեք, օրինակ, որն է հիմնական ձեր առավելությունը շուկայում, որով դուք հաջողության եք հասնելու։ Հիմնական առավելությունը նրանում է, որ մեր համակարգը կոմպլեքս պլանավորում է կատարում։ Հիմնականում որ ասում են լոգիստիկա, մարդիկ պատկերացնում են, որ պետք է ուղղակի ինչ-որ ճանապարհ գծվի, կետերը նշվեն, բայց դա իրականում այդպես չէ։ Այնտեղ շատ գործոններ կան, օրինակ մեքենայի տեսակ, բեռի քաշ, արդյոք այդ բեռը այդ մեքենայով կարելի է տանել, թե ոչ,
նման տիպ շատ հարցեր կան, որ այդ լոգիստիկայի պլանավորման մեջ են մտնում։ Բայց այդ ոչ այդ թուլերը, որոնք որ օգտագործվում են, այդ ամբողջը կոմպլեքս իրար մեջ չունեն։ Հիմնականում մարդիկ կամ օգտագործում են մի քանի տեսակներ, կամ շատ ինչ-որ շատ թանկ տարբերակներ են, ավելի հին եւ դժվար օգտագործելի։ Մրցակիցները ովքեր են ձեր ֆիրմաները նկատի ունեք։ Մենք ունենք Paragon, Omnitrax, դրանք են մեր հիմնական մրցակիցները։ Հիմնական առավելությունը ձեր ո՞րն է իրենցից։ Որ մենք կարողանում ենք դիստրիբյուցիան տարբեր մոդելները մեկ համակարգում իրականացնենք։ Իրենք չեն կարողանում դա անել։ Իրենք դա բաժանել են կտորների։ Հիմնական բանը դրանում է, որ մենք կոմպլեքս մի լուծում ենք տալիս, որ հաճախորդները արդեն կարան չօգտագործեն ուրիշ թուլեր։ Իրանք օգտագործում են մեր պլատֆորմը եւ այդ նույն պլատֆորմով ամբողջ օպտիմիզացիան եւ լոգիստիկան եւ հետո նաեւ առաքմանն են հետեւում, հաշվարկներն են, ռեպորտներ են ստանում, այդ ամբողջը մեկ կոմպլեքս համակարգում է կատարվում։ Պլյուս դրան, որ այդ պահը մի քիչ պարզ չի իրականում, մարդիկ չեն պատկերացնում այդ դիստրիբյուցիան մոդելները որն է։ Հիմնականում մարդիկ ինչ-որ կետից կազմակերպությունները ինչ-որ տեղից վերցնում են եւ առաքում են կատարում վերջնակետ, last mile։ Բայց իրականում Ամերիկայում ու Կանադայում մանավանդ կան middle mile կազմակերպություններ, ովքեր որ մի տեղից վերցնում կոնսոլիդացիա են անում իրանց մոտ, հետո նոր դա նորից արդեն տեղաբաշխում են։ Այդտեղ առաջ է գալիս այդ օրինակ այդտեղ երկու տարբեր մոդել է աշխատում, մի հատ հավաքելու եւ հետո դա ծրելու։ Եվ պետքա կարողանան այդ մոդելները միատեղ օգտագործեն։ Իսկ մնացած ծրագրերից մեր առավելությունը նրանումն է, որ մենք դա կարողանում ենք անենք։ Իսկ մնացած դեպքերում թեկուզ սովորական հաշվարկի դեպքում թե երբ կգա եւ երբ դուրս կգա, դա չեն կարողանում անել։ Մեր նորարարությունը դրա մեջ է նաեւ։ Փորձեմ մտ հարցի միջոցով հասկանամ, էլի product-ը ես ռեալ չհասկացա։ Ճիշտ եմ հասկանում, օրինակ ձերժավան 5 հատ գործարան ունի, այդ գործարաններից պիտի ապրանքը հավաքի, հետո պետքա 20 տոճկայում այդ ապրանքը տա։ Ինքը input անում ու իրան ասում է այս պլանով դու գնա։ Դա մոդելներից մեկն է։ Դա ընդհանուր շուկայում դա մի տեսակն է մոդելի։ Հա, բայց product-ը այդ խնդիրն է լուծում։ Այն կազմակերպությունը, ով ունի loading-ի ու հետո offloading-ի, դու իրան route ես տալի, թե որտեղ, որ կետում ոնց գնա, ոնց գնա, երբ գնա, շատ լավ։ Ինչ օգտագործի, ինչ մեքենաներ օգտագործի։ Հիմա որպեսզի մի հատ ավելի լավ կնկարագրեք, թեկուզ օրինակներով են, այսպես ասած, տիպիկ հաճախորդին, ով է այդ տիպիկ հաճախորդը։ Դեռ Walmart-ի խնդիրները հաստատ ուրիշ են։ Ձերժավայինը հաստատ ուրիշ են, շինարարական կազմակերպությանը ուրիշ են, Lufthansa-ին էլ ուրիշ են։ Տիպիկ հաճախորդը, որը ունի այդ խնդիրները, կնկարագրեք ինքը ինչ չափի է, ինչով է զբաղվում, ինչ պատմեք այդ կազմակերպության մասին։ Օրինակ ես կարամ ասեմ մի կազմակերպություն, որ այդ հիմա պիլոտը կատարում ենք, այդ կազմակերպությունը ինքը մթերք է մտցրում ռեստորաններով Ամերիկայում։ Իրանք ունեն խնդիր, որ իրանց մոտ ամեն ինչ այդ ամբողջ տվյալները տարբեր համակարգերի մեջ է լցված։ Իրանք միտեղ անում են route planning, ոնց որ ճանապարհն են գծում, միտեղ կատարում են ոնց որ invoicing, հաշվապահական այդ հարցերն են, մուտք ու ելքն են անում, միտեղ ուղղակի schedule են կազմում, ենթադրենք վարորդի համար, թե որը որ ժամին պետք է աշխատի, եւ հիմա մեր product-ի դեպքում այդ ամբողջը հավաքել ենք միտեղ, իրենք վարորդը կարողանում է schedule-ը կազմակերպի, այդ ամեն ինչը կազմակերպի եւ մի հաստամ էլի արդեն հասկանալի է։ Ունեք արդյոք ինչ-որ գիտական արդյունք, մի ինչ-որ know-how, որի շնորհիվ դուք կարողացել եք դա, իսկ մնացածները չեն կարողացել, թե ուղղակի մնացածները ծուլացել են, գիտեն ինչպես անել, բայց չեն արել։ Չէ, ունենք նորարարության մաս, որոնք ստացել ենք ալգորիթմների համախմբից այնպիսի մի ալգորիթմ չի աշխատում մեզ մոտ։ Մեզ մոտ մի քանի ալգորիթմներ իրար հետ միաժամանակ են աշխատում, որի շնորհիվ մենք կարողացել ենք արագացնել օպտիմիզացիայի այդ process-ը։
մենք շատ մեծ քանակությամբ կարողանում ենք շատ արագ ռուտերը ստանալ, օրինակի համար դրանցից մեկը դա է։ Բայց ուզում ասեմ այդ բոլոր ալգորիթմները, այդ բոլոր բաները, դա իմ պատկերացնում շուտ գրաֆերի հետ գործ ունեք, դրանք բոլորը հայտնի են, ուղղակի դուք կարող եք դրանց կերալ։ Թե կա մի բան, որ ասենք ձեր գիտական արդյունքն է, ոչ ոքի հայտնի չի, գաղտնիք է, ուրիշն է որ իմանան նույնը կարողանան անել եւ այլն։ Հայտնագործություն ունեք, թե դա ուղղակի դուք կարողացել եք ճիշտ օգտագործել հայտնի Մենք կարողացել ենք ճիշտ օգտագործել այդ հայտնի բոլոր տարբերակները, որի համար մեզ բավականին երկար ժամանակ է պահանջվել, այսինքն դա շատ արագ չեն կարողանա անել։ Մենք բավականին երկար մինչև սկսել են նույնիսկ պրոյեկտը, որ սկսել ենք 2019-ին։ Մենք անընդհատ հետազոտում էինք եւ այդ մարդկանց հետ խոսում էինք, փորձում էինք հասկանալ իրենց մոտ իրական խնդիրները։ Եվ մի տարբերակ ասեմ, որ նույնիսկ այդ կազմակերպության ընդդիմում ենք, ասում ենք, մենք ունենք sense ծրագիր, որ սա պետք է անի, բայց ինքն էլ ունի ծրագրեր։ Իրանք միանգամից համաձայնում են, որտեղ իրանց մոտ է ծրագրերը, իրանց խնդիրները չեն լուծում։ Մի հարց տամ։ Դուք մի կազմակերպություն ամերիկյան նկարագրեցիք։ Նման կազմակերպություններ հազարներ են, միլիոններ են։ Այո։ Շատ են։ Ձեր տարածման մոդելը, ձեր իրենց համոզելու, ձեր հաճախորդ սարքելու որն է լինելու։ Նայեք, մենք անում ենք պրեզենտացիաներ, իրանց հետ միասին նաև անում ենք տեստեր, իրանց հին դատայի վրա։ Եվ ցույց ենք տալիս, օրինակ, հենց այդ մի կամպանիայի օրինակը ստեղ, օրինակ սա։ Մենք տեստերը արել ենք, տեստերի արդյունքներով արդեն ցույց ենք տալիս իրանց, որ դուք անում եք սա, որի եւ մեր համակարգը այսքան նվազացնում է օրինակի համար։ Իրականում սկզբից պարզ չէ, հիմա ավելի sense պարզ է լինում, մարսում ենք։ Ես ամենայն դեպս ասացիք մի հատ հունվարին հաճախորդ արդեն ունեք, միգուցե բաց եմ թողեք, ասեք ինչ ձև է աշխատում ձեր բիզնես մոդելը, հա, այսինքն իրան ոնց եք իրանից charge անում, subscription, ուրեմն բաց եմ թողեք, մեկ էլ կասեք, եթե ինքը ինչ-որ feedback տվել է, ինչ feedback է ինքը տվել, որ ասել է, այ այս բանը միջև հիմա ես չէի կարող անեի, ձեր պրոդուկտը եկավ ու առանց ձեր պրոդուկտ ես էլ չեմ կարող ասեմ օրինակի համար այնտեղ կա նաև մի հատ այսպիսի խնդիր, որ ու իրանք անպայման ունեն որոշ խանութներ կամ կլիենտներ, ասենց ասեմ, որ իրանց մոտ պետք է առաջնային լինի օրինակի համար։ Այդ առաջնային լինելու խնդիրը օպտիմիզացիոն մնացած թուլերը չեն կարողացել լուծել, իսկ մենք կարողացել ենք նենց անել, որ նույն էլի օպտիմալ տարբերակով իրանք կարողանան իրանց ռուտերը ստանան եւ հաշվի առնեն նաեւ դա, որ ենթադրենք կոնկրետ այդ կլիենտը պետք է ուրիշ ձև աշխատի մնացած ընդհանուր սիստեմայից։ Ամենավերջի հարցը տամ, կա ժամանակ դեռ, հա։ Ինչն է ձեզ խանգարում այսօր ունենալ 10,000 հաճախորդ։ Ասենց ասեմ, մենք փորձում ենք մեր պիլոտային տեստերը եւ պիլոտը վերջացնենք եւ քանի որ ծրագիրը բետա վերսիայով է հիմա, մենք ուզում ենք դա վերջացնենք ու դրանից հետո արդեն պետքա կամաց սկսենք ոնց որ 10,000 չեմ կարող ասեմ այս պահին, մենք հաշվարկ տնում 10,000 չենք մտածել։ Ձեր սահիկների մեջ կար այդ կորը, վաճառքներ, հաճախորդների քանակ, միլիոններ։ 2022-ին կոնկրետ նախատեսում ենք, որ պետք է ունենանք 25 ակտիվ հաճախորդ։ Իրանցից գեներացվող եկամուտը մոտավորապես լինելու է $500,000, իսկ 2023-ին արդեն 100 եւ նույն տեմպով պետք է շարունակենք։ Հիմա մարքեթինգի տեսանկյունից մենք հիմա դեմոներ ենք անում, շատ պրեզենտացիաներ ենք անում, բայց հենց սկսեցինք ունենալ հաճախորդ, արդեն հակառակն էլ է աշխատելու, արդեն իրանք էլ են ուզելու դիմեն, որովհետեւ թեկուզ իրանց կոնկուրենտ կամպանիան օգտագործելով մեր ծրագիրը կարողանում է ավելի արագ առաքումներ անի, ավելի ճիշտ ու արագ առաքումներ անի։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ մեր հաջորդ թիմը Carriers-ն է, կներկայացնի Պարույր Միրզոյանը։
Նորից բարև ձեզ, ես Միրզոյան Պարուն եմ, ներկայացնում եմ Քերես հավելվածը, Քերեսը նորարարական մոտեցում է լինելու, հավելված է լինելու բեռնափոխադրման ոլորտում, եւ այսպես սկսենք ներկայումս փոքր իրերի, ծանոթների, ինչպես նաեւ փաստաթղթերի արագ փոխադրումը տևում է լավագույնը 2-ից 3 օր, եւ ինչն էլ մեծ գումարներ արժի բեռնափոխադրման ոլորտում։ Ինչի արդյունքում էլ առաջանում է վերնշված տվերային շուկան, երբ մարդիկ օրինակ ստատուսների միջոցով կամ ծանոթներին գնում են կամ գնալով ավտոկայաններ, օդանավակայաններ, խնդրում են մարդկանց, որպեսզի իրենց հետ տանեն հասկաման իրը կամ փաստաթուղթը որոշակի գումարի դիմաց։ Եվ տվյալ շուկայում առաջանում են 3 հետևյալ խնդիրները, առաջինը դա դժվար է գտնել այն համապատասխան անձին, ով պատրաստ կլինի ձեր բեռը տանել ձեր ցանկալի ուղղությամբ, երկրորդ խնդիրը դա անգամ երբ գտնելով տվյալ մարդուն ուղևորում է ձեր ցանկալի ուղղությամբ, դժվար է լինում տվյալ մարդու հետ գալ համաձայնության, քանի որ ոչ բոլորը պատրաստ են անծանոթի իր կամ ինչ-որ փաստաթուղթ տանել իրենց հետ։ Իսկ երրորդը դա ռիսկն է, որ հնարավոր է լինի բեռի կորուստ, որովհետև տվյալ մարդու մենք բեռը փոխանցում ենք շատ ցածր վստահության հիման վրա առանց ճանաչելու։ Եվ մենք ինչի արդյունքում մենք նախագծել ենք KRS հավելվածը, որը լինել է մոբայլ հավելված, որտեղ յուրաքանչյուր անձ կարող է ներգրավել որպես բեռնափոխադրող, առանց բեռնափոխադրողի կարգավիճակ ունենալու, այսինքն անձը տուրիստական, գործնական կամ անձնական նպատակով քաղաքից քաղաք, երկրից երկիր ճանապարհորդելու ժամանակ կարող է հավելվածում հայտ ներկայացնել, որ պատրաստ է որոշակի գումարի դիմաց տանել ինչ-որ փաստաթուղթ կամ բեռ, իսկ մյուս կողմը կարող է հաշտությամբ գտնել այդ անձին եւ արագ փոխանցել իր բեռը։ Այս գաղափարի հետ եկել այն ժամանակ, երբ մեր բոլոր թիմի մասնակիցների ճանապարհորդությունների ժամանակ մեզ շատ անգամ մոտեցել, խնդրել են, որպեսզի մեր հետ տանենք ինչ-որ փաստաթուղթ կամ իր, ինչու՞ չէ նաև մեր անձնական փորձից է մենք ենք օգտվել շուկայից, մեզ եղել է պահանջ, որ շատ արագ ինչ-որ թուղթ կամ ինչ-որ իր տեղափոխենք մի երկրից մի երկիր կամ մի քաղաքից մյուս քաղաք եւ դիմել ենք այս տվերային շուկային, ինչի արդյունքում գաղափարը առաջացել, որպեսզի ստեղծել հավելված, որը կհամակարգի եւ ավելի կհեշտացնի այս գործընթացը։ Եվ հավելվածը տվյալ շուկայում լուծում է հետևյալ 3 խնդիրը, առաջինը հավելվածի միջոցով հեշտությամբ լինում է գտնել տվյալ անձին, ով պատրաստ կլինի ձեր բեռը տանել, այսինքն ֆիլտրի միջոցով մենք կարող ենք հեշտությամբ տեսնել մեր ցանկալի ուղղությամբ ովքեր են հայտ ներկայացել եւ դիմել իրենց, որպեսզի տանեն մեր բեռը։ Հաջորդը համաձայնության գալը հեշտացնում է այնքանով, որ անձը արդեն պարտաստակամություն հայտնել է, որպեսզի ինքը որ պատրաստ է արդեն բեռը տանել եւ կարիք չկա այդ մարդուն նորից համոզելու, որ եկեք խնդրում եմ բեռը տարեք կամ փաստաթուղթը։ Հաջորդ անվտանգության խնդիրը լուծում ենք հետևյալ կերպ, հավելվածում գրանցվելիս երկու կողմերն ներբեռնում են իրենց անձնազտող փաստաթուղթը եւ բանկային տվյալները, ինչպես նաեւ նույնը ռեյտինգային համակարգ ըստ իրենց մատուցված ծառայությունների։ Եվ մեր հավելվածի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ բեռնափոխադրման արժեքը կարող է շատ մրցունակ, քանի որ ցանկացած անձ հավելվածում հայտ ներկայացնելիս իր համար տեսանելի է այլ անձանց կողմից ներկայացրած հայտերը եւ վերջինս կփոխվի ավելի մրցունակ գին առաջարկվել, որովհետեւ օգտվեն իր ծառայությունից։ Հաջորդը վճարման համակարգի անվտանգությունն է, վճարումը իրականացվել է հավելվածի միջոցով եւ եթե կողմերը արդեն համաձայնության են եկել, ապա վերջիններս բեռ ուղարկողի հաշվի սառացումա գումարը, իսկ բարեհաջող տեղ հասցնելուց եւ խնդիրների բացակայության դեպքում հավելվածի միջոցով բեռը փոխանցվում է բեռ տանողի հաշվին։ Հետագայում միջազգային շուկա մուտք գործելու արդյունքում մուտք ժամանակ պետք է կիրառենք նաեւ բեռի ապահովագրությունը, ինչպես նաև հաջորդ առանձնահատկությունն այն, որ ճանապարհորդողը կարող է կոմպենսացնել, ինչու նաև ամբողջությամբ կոմպենսացնել ճանապարհածախսը այլ անգամ որոշակի գումարի դիմաց անձանց բեռերը տեղափոխելու ժամանակ։ Եվ մյուս առանձնահատկությունը դա բնապահպանական անվտանգության հետ կապված խնդիրն է, այսինքն մեր հավելվածով բեռ փոխանցելու դեպքում հավելյալ տրանսպորտային միջոց չի օգտագործվելու, այսինքն անկապ չունի բեռ ինչ-որ փաստաթուղթ կլինի թե ոչ, անձը անկախ ամենից տեղափոխում իրականացնելու է եւ իր հետ նաեւ ստանում է մեր բեռը, որի համար հավելյալ տրանսպորտային միջոց չենք օգտագործվելու։ Մեր շուկան ուսումնասիրել կատարած վերլուծության արդյունքում պարզենք, որ 2019 թվականին բեռնափոխադրող շուկան կազմում է 5.1 տրիլիոն ԱՄՆ դոլար, որից C2C սեգմենտը, որը մենք թիրախավորել ենք C2C սեգմենտը, կազմում է շուկայի 15.5%-ը, այսինքն 750 միլիարդ 500 միլիոն։ Եվ մենք հետագայում անկալում ենք տվյալ շուկայում ունենալ մոտավոր երկարաժամկետ մեր կանխատեսումով ունենալ 50 միլիոն շրջանառություն։ Մեր օգտատերներն լինելու բոլոր անձինք, ովքեր կարող են օգտվել հավելվածներից, ուսանողները, գործարանները եւ բոլոր մարդիկ։
Շուկան ճիշտ գնահատելու համար մենք իրականացրել ենք շուկայի տեստավորման տարբերակը, այսինքն միացել ենք գովազդ, որպեսզի Facebook եւ Instagram սոցիալական կայքերում միացել ենք գովազդ վիդեոյի տեսքով, որ կարողանան գտնել բերտանողներին եւ ընդհանուր դիտումների 12.2%-ը անցել են հղումով, այսինքն այդ 12.2%-ին հետաքրքրել թե մենք ինչ ենք առաջարկում, իսկ Yandex-ի միջոցով միացել ենք գովազդ, որտեղ փորձել ենք գտնենք բեր ուղարկողներին եւ այնտեղ էլ 61.87%-ը անցել են հղումով։ Մեր երկարաժամկետ մեր պլանները ուղղակի հետո սեգմենտում ունենանք հավելվածի 5 միլիոն ներբեռնում եւ ունենանք օրական 20,000 բեռնափոխադրում միջինը $6-8 արժողությամբ։ Մենք առանձնացրել ենք հետեւյալ երկու ռիսկերը։ Սկզբնական շրջանում փոքր օգտատերի արկայությունը, այս ռիսկը զսպելու ենք ակտիվ մարքեթինգային արշավով, այս մի կողմից բեր տանողների եւ մյուս կողմից տվյալ ուղղությամբ բեր ուղարկողների հայտնաբերումը, իսկ հաջորդ ռիսկը դա ինչպես նաեւ այս դեպքում մենք նաեւ սահմանափակելու ենք աշխարհական քարտեզը, այսինքն հնարավորություն ենք տալու սկզբնական շրջանում միայն մեծ քաղաքների միջև իրականացող փոխադրումները թույլ տալ, այսինքն Երևան, Գյումրի, օրինակ Երևան, Մոսկվա, իսկ հաջորդը մեր ռիսկը դա արգելված իրերի փոխադրումն է, այս ռիսկը զսպում ենք հետևյալ կերպ, կողմերը հավելվածում գրանցվելու ժամանակ ստանալու են ծանոթություն հավելվածի օգտագործման կանոնների մասին եւ պատասխանատվության մասին տվյալ իրերը փոխացելու դեպքում։ Ինչպես նաեւ միմյանց նախնական համացանցության գալուց առաջ կողմերը ուղարկում են բերի նկարը, այնտեղ տեղում պարտավորվում են ստուգել տվյալ համապատասխանում արդյոք նկարը եւ ես ուղարկվող բերը։ Մենք իրականացրել ենք հավելվածի շրջանակում հետևյալ աշխատանքները, շուկայի տեստավորում ենք իրականացրել, լոգոն եւ բրենդային անվանումն ենք որոշել, ինչպես նաեւ արդեն արկա է պրոդուկտի կոնցեպտը։ Մեր երկարաժամկետ պլանը արդեն օրինակ կոնցեպտի զարգացում արդեն գտնվում է ավարտման փուլում, հետագայում ակալում ենք հավելվածի ստեղծում, մարքեթինգային լայն արշավներ, գովազդներ Facebook, Yandex եւ սոցիալական այլ ցանցերում, ինչպես նաեւ օֆլայն մարքեթինգային գովազդներ, ինչպես եւ ծրագրի թարմացումներ եւ սխալների շտկումներ։ Մեր ծրագրի բյուջեն կազմում է 20 միլիոն 520,000 դրամ, որի մեծ մասը ուղղվելու հավելվածի ստեղծմանը, այնտեղ մարքեթինգային ծախսեր, աշխատավարձ եւ ադմինիստրատիվ ծախսեր։ Մեր մոնետիզացիան հետեւյալն է լինելու, մենք ակնկալում ենք ունենալ ամեն բեռնափոխադրումից 15% միջնորդավճար, հետագայում լինելու պրեմիում բաժանորդագրություն, այսինքն հավելված լինելու անվճար, բայց դրա դիմաց ունենալու են հավելյալ ֆունկցիաներ եւ ակնկալում ենք ունենալ գովազդից եկամուտներ։ Մեր թիմի անդամները 6 հոգի ենք, որոնք ունեն լայն փորձ համապատասխան մասնագիտական ոլորտներում, աշխատանքային փորձ, երկար ժամանակ է մենք թիմում աշխատում միմյանց հետ տարբեր ծրագրերի շրջանակներում եւ ամփոփելով կարող ենք ասել, որ մեր թիմը ունակ է տվյալ ծրագիրը կյանքի կոչել եւ արագ եւ ճիշտ զարգացում ապավել շուկայում։ Շնորհակալություն շատության համար։ Մի հարց տամ, հա, ավելի ճիշտ երկու ստեղ։ Առաջինը ինքս առնչվել եմ ձեր պրեզենտացիայի սկզբում, որ ասացիք, ուղիղ մի շաբաթ առաջ եմ վերադարձրել, ինձ մոտեցան, խնդրեցին iPhone տեղափոխել, ու երբ որ եկա ստեղ, արդեն սահմանին ինձ շատ հարցեր տվեցին, ասենք, սա որտեղից եք գնել, ինչ եք գնել, ես ստիպված, հա, իմ համար է, ինձ նվեր եմ գնել եւ այլն եւ այլն։ Ինչն է հարցս, որ կարայի խնդիրներ ունենայի, ու շատ լուրջ խնդիրներ կարող է ունենայի, դուք դա հաշվի առել եք եւ արդյոք այդ խնդիրների լուծման ինչ-որ ուղղություններ ունեք արդեն իսկ ծրագրավորած, այդ մի հարցը, մյուս հարցն է վերաբերում է ձեր մրցակիցներին, նշեցիք մրցակիցների մասին, խնդրեմ նշեք ու բացի այն, որ ոնց հասկանում եմ ձերը, քան որ գինը պայմանավորվածության արդյունք է լինելու, բացի գնային առավելությունից ուրիշ ինչ առավելությունն է, օրինակ Globing, Shipex, Onex նմանատիպ փոխադրում իրականացնող կազմակերպությունից, որոնք ավելի վստահելի են իմ կարծիքով, քան application-ը։ Մերսի։ Առաջի հարցը, եթե չեմ սխալվում, անվտանգության կապված չէ հարցներ, հա։ Ուրեմն հավելվածում, եթե գրանցվել դեպքում երկու կողմերն էլ իրենք արդեն տալիս իրենց համաձայնությունը, որ երկու կողմերը պատասխանատվություն են կրում տվյալ իրի հետ կապված, այսինքն եթե դուք վերցրել եք օրինակի համար դուք պատասխանատվություն եք կրում ձեր մասով որպես բերտանող, մյուսը կրում պատասխանատվություն բեր ուղարկողի տեսանկյունից։ Արգելված իրերի ցանկ է լինելու, եթե դուք օրինակի համար արդեն պատասխանատվություն եք վերցրել ձեր վրա, որ դուք պատրաստ եք iPhone-ը տանել, ուրեմն հետեւաբար դուք արդեն իմանաք, որ iPhone-ը ինչ-որ արգելված իրի հետ կապված կա խնդիր։
Արդեն տվյալ դեպքում ընկարգավորվում է տվյալ Հանցու վերցրել եմ։ Եկա, ինձ արգելեցին ներկրել։ Ինչ եմ անում։ Ես այդ մարդու գումար վերադարձնում եմ։ Ում գումարը։ iPhone-ի։ Բա որ iPhone չի։ Բա որ ասեք բան է, որը արժի մոտապես $100,000։ Հասկանում եմ, եթե դուք դա արդեն վերցրել եք, ուրեմն դուք արդեն պատրաստակամություն եք, չէ՞, այդ դիրը վերցրել։ Չէ։ Հա, մենք առաջին մենք նաև բեռնափոխադրման բան չենք, պլատֆորմ ենք, որտեղ որ կողմերին միացնում ենք միմյանց, ասենք եթե տվյալ դեպքում կա արդեն շուկա, որտեղ կողմերը Տեսեք, ես չգիտեմ Անգլիա գնալուց ինչ կարելի է տանել, ինչ ոչ։ Չգիտեմ։ Գիտեք ցանկը ինչքան մեծ է։ Եթե ես Անգլիա եմ գնում, ուզում եմ մի $10 գումար վաստակեմ, ես պիտի դնեմ փաստորեն իրենց ամբողջ օրենսդրությունը կարդամ։ Եվ այնտեղ կանաչու տեսակ կա, որ կարելի է, կանաչու տեսակ կա, որ չի կարելի։ Դեղի տեսակ կա, որ կարելի է, իսկ դեղի տեսակ կա, որ համարվում է թմրադեղ, իսկ կարող է բան տանել։ Բայց ես խեմ ասում եք դելա իրերի ցանկ։ Օրինակ նրա դեղերը, որ իրավունք չունեք տեղափոխել, ընդհանրենք սնունդ իրավունք չունեք տեղափոխել, հիմնականում ինքը աշխատելու է փաստաթղթեր եւ փոքր, ասենք, ինչ-որ տենց իրերի հետ կապված, որը ինչ-որ իրենց վտանգ չի ներկայացնում։ Հետագայում եթե հավելվածի միջոցով անձը արդեն կվերցնի կտանի, դա արդեն անձի կա իրերի ցանկ, որ չի կարելի տեղափոխել, կա իրերի ցանկ, որի հետ կապված կարելի չի, ուղղակի մուտքի վրա կարող խնդիրներ սկսել։ Հա, բնական է։ Օրինակ iPhone Հայաստան կարելի է տեղափոխել, բայց եթե դուք անցնում եք արդեն Մաքսայինով, ձեզ մոտ սկսում են խնդիրներ։ Դե արդեն խնդիր է, չէ՞, պրոբլեմ կա iPhone-ի հետ կապված, այսինքն արգելանք կա iPhone-ի հետ կապված, չէ՞։ Արգելակ չկա։ Բա ինչ խնդիր է առաջանում։ Ինձ կարող են պահանջել մաքսազերծել օրինակ։ Ցանկացած իր կարելի է երկրից երկիր տեղափոխել անձնական օգտագործության համար, եթե ինքը թմրադեղ չի, բայց եթե այդ մաքսային ծառայությունը ենթադրեց, որ դու դա անում եք կոմերցիոն նպատակով, իսկ ձեր նպատակը կոմերցիոն է, դու ձեր համար չեք բերում։ Մենք չենք բերում։ Մենք այդ մարդը կոմերցիոն նպատակով։ Մենք ուղղակի ստեղծում ենք հարթակ, որտեղ կողմերը իրար են գտնում։ Նորից լսեք ուշադիր ինձ։ Այդ մարդուն դուք դրդում եք հանցանքի։ Դուք իրեն ուշադիր լսեք միջև մեջ։ Դուք իրեն ասում եք հետևյալը, ասում են եղբայր, դու տանում ես որպես քո իր։ Որովհետև դու եթե դու հայտարարագրես մաքսային կետում, որ սա դու ուրիշի ապրանք ես տեղափոխում, դա կոչվում է բեռնա տեղափոխում, դա կոմերցիոն գործունեություն է։ Ավտոմատ կերպով ցանկացած իր, որ այդպեսի ձևով տեղափոխում է, ենթակա է մաքսազերծմամբ, ավտոմատ օրենքով։ Դե բնական է։ Ձեր ամբողջ գործունեությունը անօրեն է, ուղղակի հասկացեք դա։ Չէ, ինչ անօրեն։ Որովհետև բոլոր այլ գործող բաները, կառույցները, որոնք այդ գործունեությունը անում են հենց այդ կարգով իրենք ամեն ինչը հայտարարագրում են եւ անցկացնում են մաքսայինով որպես ներմուծվող առար իրի եւ հետո արդեն այդ ամենը պայմանավորվում է ստացողի գումարով, որ ինքը ներկրել է եւ այլն, այնտեղ տեխնիկի համանախապակումներ կան։ Դուք փորձում եք այդ համակարգը շրջանցել։ Վաղ թե ուշ դուք պետք է հայտարարագրեք ձեր IP մեջ, որ սիրելի ընկեր, զգուշացնում ենք ձեզ, որ ձեր պատասխանատվությունն է եւ կարող է լինել ներառած քրեական որոշ երկրներում, որ դուք չեք հայտարարագրում ձեր կոմերցիոն գործունեությունը որպես այդպեսին։ Եվ դա շատ արագ նույն Apple-ը կամ նույն Google-ը ձեր Apple բլոկ կանեն դրա համար, որովհետև դուք դրդում եք մարդկանց հանցագործության։ Ուղղակի դա հասկացեք։ Բացի դրան էլ ավելացնեմ նաև այն, որ ես եթե ինչ-որ բան եմ տեղափոխում, որի համար վերցնում եմ գումար, դա ինձ համար եկամուտ է, ես պարտավոր եմ հարկ վճարեմ դրանից։ Ես չեմ կարող ուղղակի ինչ-որ մեկից գումար վերցնեմ, տեղափոխեմ ու տենց փող աշխատեմ, դա չի կարելի անել ուղղակի։ Դուք փող չեք, դուք եկամ դուք զուտ ուղղակի ձեր ճանապարհ ծախսի կոմպենսացման հետ կապված։ Ոչ, ծառայություն է մատուցվում, ինչի մասին է խոսքը։ Դա ծառայություն է, որի համար ես գումար եմ վաստակում, եկամուտ ունեմ, ես վճարում եմ հարկ, սենց է մեր օրենսդրությունն աշխատում։ Դուք այս նախագծի շրջանակում ուսումնասիրել եք հարկային դաշտը, որի համար դուք պետք է աշխատեք, որին համապատասխան։ Մեր հավելված հետ կապված։ Նշանակ։ Ու այն պատասխանատվությունը, այն ռիսկը, որին դուք ենթարկվում եք ձեր յուզերներին։ Դե եմ ասում, հա յուզերներին ռիսկը, բայց մենք ինչ ենք ասում, մենք ցանկ ենք տալու, որ դուք իրավունք ունեք այս ապրանքները տեղափոխել։ Մի հատ կներեք էլի ուրիշ հարց տամ, դուք մինչև այս ամեն ինչը սկսել է, ինչ որ հետազոտություն արել եք պահանջարկի սահմանն, այսինքն պահանջարկի, բայց ոչ թե բեռ ուղարկողների մեջ, այլ տեղափոխողների, այսինքն ինչքանով են իրանք պատրաստ այդ ռիսկը իրանց վրա վերցնել։ Ու անկեղծ ասեմ, երբ որ դուք այդտեղ ասացիք ռիսկի հեջավորման համար անձնագրի փաստաթղթի ինչ որ ներբեռնում ա լինում, մինչև դուք դա չվալիդացնեք, իսկ դուք վստահ եմ չունեք վալիդացման համակարգ։ Ինչ է վալիդացնենք կներեք։ Որ upload արված փաստաթուղթը ինքը valid փաստաթուղթ է։
ապա եթե անձնագիր ինքը նկարում ուղարկում է։ Կներեք, ես կարամ մահացած տատիկիս անձնագիրը նկարեմ upload։ Իսկ անձնագիրն ինքը նկարում է ոչ թե միայն անձնագիր, այլ իր նկարի հետ միասին, որ նույնականացնենք դեպի։ Այնքան անեմ, ինչի մասին է խոսքը։ Դե հիմա դուք հանցագործություն եք անում այդ դեպքում։ Դրթում եք ինձ հանցագործություն։ Բալջան, բալջա։ Ես ճիշտն ասած shared traveler, packly մի քանի հատ կամպանիներ կան, որոնք ստացել են շատ մեծ ֆանդինգներ ու fail են եղել։ Էլինան հարց տվեց, ասեց մրցակիցներից։ Կխնդրեմ կասեք երկու հատ նմանատիպ, high post-ին ու մյուսներին չասեք, որովհետև էս շատ պարզ է։ Կասեք մրցակիցներ, որոնք մոտավորապես նույն մոդելով աշխատում են ու հաջողության են հասել։ Հետո ես կփորձեմ ասել, թե մյուսները ինչի հաջողության չեն հասել, թեկուզ ունեցել են բազմամիլիոնանոց ֆանդինգներ, ուղղակի կխնդրեմ այդ Էլինայի հարցին կարճ պատասխանեք։ Դե ես ասեմ, կոնկրետ մրցակիցներ մենք համարում ենք այն օրինակի համար, չգիտեմ, քաղաքի սխալգնացող ասենք տաքսիների վարորդներին կամ գազերների վարորդներին, ովքեր տվյալ գումարի դիմաց տանում են ինչ-որ իրեր։ Իսկ ընդհանուր գլոբալ մրցակիցները բեռնափոխադրման շուկայում առկա Peer-to-peer մոդելը ինչի չի աշխատում, որովհետև դուք քլիկներ նշեցիք եւ այլն, դաժե կամ ասեմ, այստեղ մոտապես customer acquisition cost-ը download-ը $1-ից $2 է, բայց conversion rate-ը ցածր է, ինչի, որովհետև տրանսպորտային բիզնեսով զբաղվել եք երբևէ։ Այդ տրանսպորտային բիզնեսի հիմնական ֆունկցիաներից մեկը transaction-ը վերջում, transaction-ի accomplishment-ը վալիդացիա անելն է, հա, եթե ես տամ high post-ին ինչ-որ բան ասեմ, ուղարկեք Lilith-ին, Lilith-ը ստանում է high post-ից կամ Onyx-ից, հա, ստանում է, այսինքն տրանսպորտային կամպանիան accomplish անում այդ տրանզակցիան, փոխադրումը։ Հիմա դուք տվեցիք ինձ iPhone, որ ես տանեմ ձեր ընկերոջը Մոսկվա, ես գնացի Մոսկվա, գնացի մի 5 օր Դաչա, հետո գնացի ընկերոջս տուն, հետո էլ iPhone-ը գցեցի, ջարդեցի։ Ինքը համակարգը ձեր չի կարողանալու այդ տրանզակցիայի պատասխանատվությունը վերցնի իր վրա, իսկ տրանսպորտային կամպանիան ինքը վերցնում է բեռնափոխադրման ամբողջ պատասխանատվությունը իր վրա։ Եթե դուք համակարգով չեք կարողանալու պատասխանատվության, այսպես ասած, enforcement-ը անել, նույն պատճառներով է, որ եղել է shared traveler-ը, մյուսը fail, չնայած ունեցել են բազմամիլիոնանոց funding, ունեցել են բազմամիլիոնանոց download-ներ, բայց քիչ տրանզակցիաներ։ Պատկերացրեք Amazon-ը ունենա 1 միլիոն download, բայց օրը առնեն այնտեղ 3 հատ մայկա։ Այդ Amazon-ը կարա փագի դռները գնա։ Այս բիզնեսը սկիզբը միգուցե քլիկները եւ այլն խոստում մնալից է, բայց միջև դուք չկարողանաք վալիդացիա անել գործարքի ավարտվածությունը ու enforce անեք պատասխանատվությունը տեղափոխողի վրա, ինքը ուղղակի չաշխատող բիզնես մոդել է։ Դրա համար կխնդրեմ Էլինան, որ ասեց մրցակիցներ, ուղղակի մատ նայեք այս բիզնես մոդելով ով է աշխատում, ինչ են անում, ինչ են արել անցյալում։ Այս հարց չէ, էլի ուղղակի զուտ կարծիք էր ու շատ սուբյեկտիվ։ Կարելի է բարև ձեզ, անունս Արսենն է, ես էլ թիմի անդամներից մեկն եմ։ Ձեր տված հարցերին ճիշտ ասած մենք պատասխաններ ունենք։ Սկսենք ենթադրենք այդ արգելված իր տեղափոխելու կամ դες մաքսային խնդիրներ առաջանալու հարցից, iPhone-ը տարանք վերեցինք Հայաստան, մաքսազերծման խնդիր առաջացավ, մենք ստիպված ասեցինք, որ մեր համար ենք բերել, հենց դրա համար էլ նախ մենք սկզբում պրեզենտացիայի ընթացքում ինչի համար կարող ասես, ռիսկերը մեղմելու համար մենք միանգամից ամբողջ աշխարհով չենք էլի իրան մեկնարկում, մեկնարկելու ենք սահմանափակ տարածքի վրա, այսինքն հատ առ հատ ենթադրենք որոշեցինք այս պայթորությամբ չգիտեմ Երևան-Մոսկվա ուղղությունը բան անել, հա, աշխատացնել։ Մենք պետք է նայենք Երևան-Մոսկվա ուղղությամբ կոնկրետ մաքսային օրենքները ուսումնասիրենք, ունդեղ ենթադրենք բանը user-ը տեղափոխվող զգուշացումավոր խոսքի մինչև $500 արժողությամբ ապրանք մոտավորապես կարող ես տանել, այն մնացածը չես կարող տանել, ինքը դաժե օրինակներով դե հեռախոս եւ այլն եւ այլն։ Մեր նպատակը ստեղծել ոսկերչական իրեր, թանկարժեք բաներ ինչով տեղափոխել չի, այդ դեպքում միշտ էլ խնդիրներ առաջանալու են ու նույնիսկ այդ ստվերային շուկայում, որ մենք մեկնարկում ենք, այդ iPhone ուղարկելը բան շատ ռեդկի դեպք է, որովհետեւ անցանոթ մարդուն ուղղակի iPhone-ը տալու ասել կոյտար շատ քիչ մարդիկ են անում։ Դե հիմնականում խոսքը գնալու է ինչ որ թղթեր, շոր, կոշիկ, տենց ինչ որ քիչ արժեք ունեցող իրեր, որը խնդիր չի առաջանա առաջի հերթին ու նույնիսկ այդ իրերի դեպքում հավատացեք շատ մեծ շուկա կա։
օրինակ կարող ենք բերել Հայաստանում այսօրվա դրությամբ կա միջքաղաքային մոտավորապես բլաբլաքարին ծանոթ եք բլաբլաքարին ծանոթ եք մենք իրաց մոդելը շատ լավ ենք ուրեմն բլաբլաքարի մոդելի բիզնես մոդելի մեջ մտնում է նաև են եթե ես գնում եմ մի քաղաք ու այդ քաղաք էլի գնացող կա ես տանում եմ նաև ես տանում եմ այդ քաղաք ինչ որ փաստաթղթեր հա նենց ոչ ռիսկային իրեր հիմա այս բիզնես մոդելը, եթե company-ն ինքը արդեն ունի բիզնես մոդել, ինքը չգիտեմ, ուղևորա փոխադրող է, չգիտեմ, այլ չեմ կարող իմ ասեմ, ես միայն իրան եմ ծանում։ Ինքը այս որպես feature ինտեգրում է ու անում է, բայց դուք հիմա 0-ից ուզում եք, ասեք, որ դուք պատասխանատվություն չեք վերցնելու որևէ մեկի իրը տեղափոխման համար, բայց այդ մարդը վստահ տալու է, որ այդ իրը տեղափոխեք հասցնեք տեղ։ Այսինքն ես իմ իրը տալու եմ ձեր համակարգով մեկին, վստահ չեմ, որ այդ կհասնի, ու դուք չեք երաշխավորում, որ կհասնի, ու մարդիկ պիտի օքեյ լինեն, որ այդ իրը 1000 հոգի պիտի օքեյ լինի, որ իրանց իրը թեկուզ փաստաթուղթ, պաշտոնական փաստաթուղթ, ոչ թանկանոց մատանի, տա որ գնա հասնի Մոսկվա։ Քանի հոգու հետ եք խոսացել, որ պատրաստ են այդ ռիսկի դիմել, իրանց իրը վստահել մի համակարգի, որը չի երաշխավորում գործարքի ավարտունությունը ու չի կրում պատասխանատվություն ապրանքի վերջնակետ հասնելու համար։ Քանի հոգու հետ եք խոսացել, ուղղակի թիվ ասեք, էլի։ Ու ժամանակը արդեն սպառվեց։ Խոսացել անձամբ չէ, բայց կարող եմ ասել այսօրվա դրությամբ Հայաստանում ամեն օր 30,000 տենց մարդ կա։ Ու ես կարող եմ բնավորել։ Ամեն օր ամեն օրվա մասին է խոսքը, ոչ թե շաբաթ կամ ամիս, ամեն օր 30,000 մարդ այդ տարբերակով իր ուղարկում առանց ինչ-որ վստահություն ունենալ։ Բացի հեռախոսի համարից ու մարդու անունից, բացի առանց ուրիշ ինֆորմացիա ունենալ։ Նման համակարգ արդեն կարող եմ ասել, որ դերից այդ լավ։ Ալո։ Շնորհակալություն։ Եվ մեր հաջորդ թիմը Do Work AI-ն է, կներկայացնի Մուշեղը Գևորգյան։ Hi everyone, I'm Mushek, the CEO and founder of DoWork AI. Can you imagine your business without deadlines? I'm pretty sure your developers will be happy without it. But deadlines are essential for your business. Imagine your business development team has no clear understanding when your next release will be available, or your marketing team doesn't know when to start a campaign. Eventually, all this will lead your company to chaos. On the other hand, unreasonable deadlines create pressure on teams, making team members to burn out and become unmotivated. Unhappy employees will eventually leave the company, and again, this is not something you would like to see. So then how we can create fair and reasonable deadlines? This is where most of the companies are struggling, even in tech field. Do you know that 66% of software projects exceed their deadline, and 33% of them are over, 66 are over cost and 33% are over deadline. Proper estimation is what companies fail to do. We solve this problem at DoWork with artificial intelligence. We provide an AI-powered platform that helps companies to better estimate project and get near realistic estimation. We help them to automatically track the project and alert stakeholders if something is wrong, and continuously evaluate the project's success, enabling stakeholders to take actions and save time and money. By using DoWork, companies will be able to understand the project profitability in advance, increase customer satisfaction and retention rate, create transparency between different teams, and finally, avoid team members' burnout. We have already validated our idea by launching our prototype on Product Hunt a few months ago. As a result, we have got 600 users and 500 projects have been estimated on our platform so far. We have got users from United States, India, and
from few European countries like UK, Poland, and so on. In the beginning, we are going to focus on the outsourcing market and targeting USA companies first. After successfully entering North American market, we plan to expand to the global one with 8 billion market opportunity. Our business model is a SaaS, so we have a free forever package, so companies can estimate and track one project per month for free. For bigger companies, we provide basic and premium packages accordingly by $45 and $150 per month. For enterprise companies, we create custom plans to better meet their needs. I've been in the field of software development for the last 15 years. So, be honest, this is also personal pain for me. I also have a good support from my advisors, who are also our investors. So we have all the resources to build and sell this product. We have already raised $120K as our pre-seed round, and along with this grant, we are going to release our MVP, deploy our first AI model, which is almost ready, and we are going to convert our current users to paying customers, and we have already converted 10 of them from different countries. We are also going to onboard 10 enterprise companies, and currently we are running 2 pilots with 2 product development companies. In a long-term perspective, we are planning to become a marketplace between clients and vendors. So the whole project development cycle, starting from request for an offer and ending with delivery, can be handled in DoWork. Here you can see how we are going to distribute the budget for this particular project. So as you can see, we are going to boost our product development and data science, and we are going to accelerate our sales. If you still have any questions, please drop me an email. Thanks. Աշխատում է։ Կներեք։ Ինչը որ մնաց, հետո մեյլ կանեք։ Ես անկեղծ ասած ինձ շատ հետաքրքիր է թե ոչինչ որ հայերեն եմ հարցնում։ Իհարկե։ Ինչ տվյալների հիման վրա եք դուք track անում project-ը, որովհետև ցանկացած նախագիծ պլանավորման ժամանակ, այսինքն երբ որ գնում ենք phase-երով, initiation, չգիտեմ the timeline, critical path, work breakdown structure, risk-երի mitigation plan, issue management եւ այլն եւ դուք ասեցիք even in technical industry Եվ մենք հիմա ֆոկուս ենք նույնիսկ մանավանդ technical industry-ում, դա կլինի soft ընկերություն, դա կլինի engineering ընկերություն, երբևիցե չի լինում նենց պրոյեկտ, որը որ գնա hard, բայց այդտեղ պետք է հաշվի առնել շատ պարամետրեր։ Ընդհանրապես պլանավորումը նախագծերի ամբողջ նախագծի երևի 30%-ը զբաղացնում է։ Ինձ հետաքրքիր է դուք ինչ պարամետրերով եք կարողանում monitoring անել, այդ դուք անում եք monitoring and control. From initiation up to the closing. Այո։ Ինչ պարամետրերով։ Դուք գրեթե նշեցիք բոլոր այն cycle-ը, որը որ դու work-ը հենց handle անում։ Նշեցի project management-ի, այո։ Այո, project management-ը, որը որ հիմա արվում է տարբեր փուլերում, տարբեր գործիքներով, եւ մենք սկսում ենք հենց estimation-ից, որը տեղի է ունենում մինչեւ project-ի kick-off-ը։ Եթե խոսենք outsourcing company-ների վրա, եկեք, որպեսզի օրինակը սպառ լինի, եկավ request for an offer, բնականաբար company-ները կախված company մեծից ունի որոշակի unit, որը որ պետքա estimate անի եւ offer provide անի։ Հիմնականում դա կոչվում է solution team, sales and solution եւ այլն։ Մեր ուրեմն մենք խոսել ենք մոտավոր 300 տարբեր company-ների հետ, ֆիզիկապես եւ remote եւ նաեւ import-ը ցույց է տալիս, որ հիմնականում այս phase-ը handle արվում Excel-ում եւ Google Sheet-երում։ Այսինքն company-ները սարքում են template, որտեղ փորձում են breakdown structure անել, փորձում են estimate անել։ Ինչ ենք անում մենք սա ֆիքսելու համար։ Նախ առաջինը, հենց մեր առաջի value-ը այստեղ է գալի։ Մենք հնարավորություն ենք տալիս import անել enterprise company-ների պարագայում իրենց past data-ն, ցանկության դեպքում դա արվում է on-prem, ու մեր նեյրոնային ցանցը սովորում է իրենց data-ի վրա։ Նեյրոնային ցանց հիմա մենք build ենք անում, որպես այսպես ասած experiment, մենք վերցել ենք ուրեմն open source պրոյեկտները եւ ունենք մի քանի 100 պրոյեկտի տվյալներ, որի վրա մենք train ենք արել արդեն մեր մոդելը եւ հետո այս մոդելը մենք թույլ ենք տալու օգտագործել անվճար մեր փաթեթում, ասենք ոչ, այսպես ասած, եկամուտ ուրեմն գեներացնելու նպատակով։ Բայց եթե company-ն մեծ է
ինքը ունի մոտավորապես մի քանի 100 կամ մի քանի 1000 project, ինքը կարող է import անի ու մենք մեր նույն արխիտեկտուրան, մեր նույն ալգորիթմը ուղղակի run ենք անում մեր մոդելը, train ենք անում իր data-ի վրա ու արդեն այստեղ breakdown-ը, երբ որ պետք է estimate արվում է նաև AI միջոցով, այսինքն կարա մարտնել անի, դու որքն ես սկսում է prediction-ներ անել ու դու սկսում ես համատել, որովհետև հիմնականում հենց խնդիրը դա է, որ շատ դժվար է անցյալը հաշվի առնել։ Մենք չենք սովորում, ծրագրավորողներս չենք սովորում մեր հին սխալների վրա, մենք ուղղակի փորձի ընթացքում մենք ուղղակի մի քիչ մեր gut feeling-ն է լավ անում։ Եվ վերջ։ Մենք չունենք այսպես ոնց ասեմ, այսպես պլանավորված քայլեր։ Դրա համար առաջինը ֆիքսում ենք հենց դրանով։ Բայց մի րոպե, ձեր ասած պատմությունը բավական թանկ պատմություն է, այդ վերցնել, այդ տվյալները ձեզ փոխանցել, դուք երբ իմպորտ անեք բան։ Ես նայեցի ձեր մոդելը, չունես բավական ցածր գներ էին, 150 10 պրոյեկտի համար ամսական $150, այդ գների մեջ ոնց է տեղավորվում այդ մի քանի հաստատ մի $10,000 կնստի այդ ամբողջ գործունեությունը, այդ փաստ տվյալները հավաքելու, AI սովորեցնելու, բան։ Այդ onboarding-ի ծախսը որտեղ է։ Այն ինչ որ ես նկարագրեցի data-ն import անելը, դա հիմնականում վերաբերում է enterprise company-ներին, որոնց համար բնականաբար այս գները չի գործում ու պլանը հետևյալն է։ Մենք նեյրոնային Դուք ասացիք free դեպքում է միայն դուք օգտագործում եք public տվյալներ open source-ի, մնացածն դուք ասացիք դուք այդպես եք անում, թե արդեն փոխվեց պատկերը, չհասկացա։ Չէ, free ժամանակ մենք տրամադրում ենք ուրեմն մեր արդեն իսկ մոդելը train արած։ Բա basic-ի ու premium-ի ժամանակ։ Basic-ի premium-ի ժամանակ իրանք import են անում CSV-ով կամ Jira-ից integrate են անում, մենք մեր արխիտեկտուրան նորից բանը run ենք անում ու մոդելը train անում, արխիտեկտուրան պայելով նույնը։ Մենք research չենք անում։ Այսինքն մեր մոդելի ցանցի կներեք, ցանցի ոնց որ արխիտեկտուրան ֆիքսված պահում ենք, ուղղակի run ենք անում նոր dataset-ի վրա։ Իսկ ինչ է այդ տվյալների մեջ, օրինակ այդ էր հարցը։ Այո, հիմա անդառնամ այդ տվյալներին։ Տվյալները հիմնականում դրանք task-ի textual data-ն է, task-ի title-ը, task-ի description-ը եւ նաեւ որոշակի metadata ենք օգտագործում, օրինակ seniority level-ը եւ ասենք մի քանի այնտեղ complexity effort կախված project management-ի cycle-ից։ Այդ ինֆորմացիան հիմնականում երկու ձև կա import անելու do work, մեկը այն spreadsheet-երի, այսինքն կարելի է միանգամից import անել, ասենք CSV-ով, մենք նաեւ հնարավորություն ունենք Jira-ից այդ ավտոմատ այդ ամեն ինչը քաշել, դու ընդհանրապես չմտածես թե որ data-ն որտեղ պետք է գա։ Հիմա մենք այս structure of data-ի վրա արդեն ունենք train արած մոդել։ Ես ուղղակի ձեզ ասեմ, որ technical project-ներում կլինի IT ոլորտ, էլի կլինի engineering, որի վրա դուք կենտրոնացել եք, չկա այնպես product, չկա այնպես project, որը կկրկնվի։ Այսինքն նոր product-ների, custom project-ների ժամանակ միշտ հայտ են գալի նոր ռիսկեր, նոր խնդիրներ, customer-ները անդադ փորձում են փոխել technical requirement-ներ, դե գնում է change management, այսինքն դեղ արդեն գնում է negotiation-ների pool եւ այլը եւ այլը։ Մի քիչ լավ չեմ, ես ինքս certified project manager-ը մի քիչ լավ չեմ պատկերացնում կոնկրետ engineering եւ soft գրող ընկերություններում սա ոնց կարող օգտագործվի։ Փորձեմ շատ կարճ պատասխանել ձեր վերջի ասվածին, այո, agile աշխարհում առավել եւս խնդրեմը change request-ները։ Հիմնականում խնդրեմը ինչու՞մն է գալի, agile-ում դու ունես, ասենք, ենթադրենք sprint demo, չէ, customer-ի հետ, շատ դեպքերում ասում են can you build this, developer-ն էլ կարող լավություն անի, ասա, yeah, sure, it's a minor thing, տենց մի 10 հատ minor thing վերջում դառնում է, բարձվեց մենք deliver ենք անում մի բան, որը մենք չենք էլ commit արել։ Այդ արդեն գալիս այն խնդիրը, որ ուրեմն բոլոր change request-ները դու work-ը detect անում։ Այսինքն, եթե ես կպցրեցի Jira-ին, մենք չենք compete անում Jira-ի հետ, by the way, մի անգամից ասեմ։ Jira-ում հենց մի հատ նոր task ավելանում։ Միանգամից դա գալիս է մեր մոտ, մենք bidirectional synchronization ենք անում ու միանգամից alert է գնում, որ ինչ-որ բան փոխվեց, որը որ estimate արված չի, դու work-ում կամ Jira-ում կապ չունի, ու մենք միանգամից alert ենք անում, փորձելով լուծել այդ խնդիրը, որ hey, մի վարքյան ինչ-որ բան փոխվեց scope-ում, ժողովուրդ, եկեք մի հատ հասկանանք, evaluate անենք, որ հետո նոր commit անենք դրա վրա աշխատելու։ Վերջես ուղղակի մի հատ հետաքրքիր բան է կարծում ասում եմ don't tell me about your AI algorithm, ասում եմ tell me what job is your product going to accomplish։ Հիմա ուղղակի շատ պարզ էլի որ եթե ինքը ուղղակի notify անելու ինձ extra change-երի մասին, որը չկա, չգիտեմ, ես հավանային դեպս այդտեղ AI-ի կարիք ոնց որ թե չեմ տենում, միգուցե, բայց հիմա ավելի sense պարզ բառը դվել, Մուշեղ ջան, ինչ task-ա քո product-ը accomplish անելու
company-ի համար, որը եթե քո product-ը չլիներ, կամ accomplish չէր լինելու, կամ վատ էր accomplish լինելու մի 20 անգամ։ Երկու բան։ Առաջինը estimate անելու, ժամանակա տալու ես դատան ասելու է 10 ամիսա տևում։ Okay, մի հատ output-ա։ Այդ մեկ, որը այդ պետք է անի մարդը, այսինքն մարդու փոխարեն եւ survival analysis, այսինքն ինքը predict անում, դու այդ քո արդեն իսկ որ estimate արեցինք, սկսեցինք աշխատել, ամեն դեպքում այս բանը սկսած եւս դա ճիշտ է որ կհասցնես, թե չէ։ Այդ երկու բանն անում։ Իսկ առանց այս product-ի ինչումն է դժվարությունը։ Առանց այս product-ի ու այս կապվածա ուղիղ շատ ուժեղ, շատ լավ project manager ունենալուց կամ ասենք նաեւ ցանկալի technical lead, որը ասենք շատ ուշադիր, ասենք ատամներով կպայի պրոյեկտը ու թույլ չի տա, որ հանգարց մի բան խախտվի, որը հիմնականում նախ թանկա եւ project manager ունենալ բոլոր պրոյեկտների վրա մի քիչ ոնց որ դժվար է ու ամեն դեպքում ռիսկը կա, որտեղ PM-ներն էլ լինում են մի քանի պրոյեկտի վրա, այսինքն որոշակի առումով executive-ների համար, company executive-ների համար սա ոնց որ այսպես ասած validation-ա, որ իմ պրոյեկտն է նորմալ գնում, որը չէ, ու որտեղ որ նորմալ չի, նոր ես jumping անեմ, որ ես ստիպված չլինեմ ամեն օր PM-ները ինձ report անեն, լավա թե չէ։ Ես գիտեմ, որ եթե մի բան վատ է, ես կիմանամ ու կգնամ իմ PM-ի հետ կխոսեմ։ Ու կհասկանամ խի ավատ ու ոնց որ կփորձեմ ֆիքսել։ Կոպիտ ասած, սա Tesla-ի self-drive-ն է։ Այո, մենք բայց հիմա ով է պատասխանատու, եթե self-drive-ը ինչ որ պատճառով սխալ թույլ տվեց։ Project manager-ը։ Ամեն դեպքում։ Այո, վարորդ այսինքն։ Ես ինքը մեկապտի այդ հաշվարկը նորից ինքն էլ մտանի ու համադրի սրա հետ, բայց քանի որ իրան չեն վստահում, շեֆը նայելու է սրան, ոչ թե իր արածին։ Ինքը միայն սրա կռիվնա տալու, եթե հանկարծ դուրը չեկավ։ Սա ինքը իրականում եթե անկեղծ լինեմ, այո։ Այո։ Դե ասեք։ Այո։ Ես ուղղակի մի բան ավելացնեմ էլի։ Ինձ թվում է իրականում, հա, հասկացա լրիվ, իրականում executive-ների համար project manager-ին վերահսկելու tool է ինքը, բայց ինձ թվում է առանց այս tool-ի էլ նույն ինչ որ ուրիշ ավելի հեշտ մեխանիզմներ կան էլի այդ ամեն դեպքում էլի նկատեմ ոնց է համոզելու որ ուրիշ մեխանիզմներ հնարավոր չի հասկանալ project manager-ը լավ է աշխատում թե ոչ, որովհետև նույն ջիրանք։ Ես հիմա խոսում եմ եւ company executive-ի պերսպեկտիվայից, որտեղ հետո նաեւ outsourcing company-ը բրանար է, ուղղակի փակել եմ product business-ի վրա ֆոկուսնելու համար եւ մի քիչ նաեւ աշխատել եմ PM-ների հետ։ Ուրեմն մի հատ խնդիր կա software development-ի մեջ եւ ես հիմա ոչ միայն կներեք իհարկե, բայց երբեմն լինում է այնպես, որ PM-ները ընկերանում են թիմի հետ ու արդեն կարող է դու սխալ սիգնալներ ստանաս։ Օրինակ ունես 10 թիմ ու կարող է քեզ չհասնի որպես օրինակ executive, որ թմում խնդիր կա, որտեղ չէ, որտեղ արհեստականորեն կա competition։ Այսինքն այդ խնդիրը գալիս է նաև մարկային ֆակտորից։ Դու work-ը փորձում է դա ոնց որ հնարավորն է անել օբյեկտիվ ձևով։ Բայց այդ ձեր ասածն էլ է շատ սուբյեկտիվ, որովհետև ընկերանալը թիմի հետ շատ դեպքերում է շատ ավելի դրական է ազդում պրոյեկտը։ Այո, դրական է ազդում, բայց տեսեք, հենց երբեմն այդ ընկերությունը բերում է խնդրի, որտեվ ուշացնում ենք, ասում ենք ոչինչ, մենք շաբաթ-կիրակիները կաշխատենք, ոչինչ, ես կհասցնեմ, բան ու հիմնական չես էլ հասցնում։ Բայց վերջ-վերջը ավելի ճիշտ է իրականությունը նստել խոսել ու փորձել հասկանալ ժողովուրդ, մեկա չենք հասցնում, ինչ ենք անում։ Ես որպես company չեմ ուզում fail անեմ։ Իմ revenue-ն ես ուզում եմ profit-ը ունենամ։ Ինչ անենք։ Միգուցե developer ավելացնենք, միգուցե հիմա գնամ customer-ին ասեմ ուշացնել ենք, որտեվ ես եղել է դեպք, ուղղակի ասենք 2 ամիս մեր աշխատանքը չի վճարվել, որովհետև ասենք մենք վերջում ենք գնացի ասել, որ չենք հասնում, ինքն էլ ասել է, օքեյ, ուրեմն ես չեմ վճարի ձեր կոնտրակտը։ Մենք շատ ամեն ինչ շատ պայքարում ենք, ասենց գիշերներ չենք գնում։ Դա պետք չի, հասկանում եք, ոնց որ company-ին դա պետք չի, company-ին պետքա օբյեկտիվ ճիշտ արդար սիգնալներ։ Վատ project manager-ներին, որովհետև այդ ընկերանալն էլ վատ project manager լինելու ոնց որ բան չի, էլի։ Ինձ թվում է դա վատը, այստեղ դա մարդկային մտածողությունն է, որ մարդը ինքը մինչև լեվելի հասնելը միշտ ինքը ասում է ես ֆիքս եմ, ոչինչ, ես կարամ, ու սկսում է իր ուժերը ճիշտ չգնահատել։ Այո, բայց ինքը նվիրված է, այսինքն վատ չի անվան, ինքը շատ նվիրված միգուցե մարդ է, բայց դա վերջ-վերջը օգուտ չի բերում կոմպանիին։ Միգուցե 15-20 տարի հետո այդ մարդը արդեն դա կհասկանա ու ես վստահ եմ, որ ասենք experience PM-ները այդ խնդիրը լուծում են, բայց ոնց որ մինչև դա կա do work։ Շղճան, իսկ միգուցե պետք է հենց այդ վաճառել մեզ ու ընդհանրապես, քան թե այդ AI եւ այլն, որտեվ այդտեղ ես օրինակ ռեալ խնդիր եմ տենում, միգուցե օբյեկտիվորեն չեմ ասում, էլի սուբյեկտիվորեն ասում։ Ես տենում եմ այդ խնդիրը, բայց
Միգուցե պետք է հենց այդ pitch անել, որտեվ այդտեղ խնդիր տենում եմ։ Իսկ հետո AI բան sense կորցրեցի էլի սկզբից։ Եթե փորձեմ ես որ զուտ ճիշտ հասկանամ ու հարստամ, ժամանակ կա կարճ։ Հա, դու օգնում ես executive-ին, alert ես անում, որ այս թիմում կա խնդիր, ժամանակը չեն հասցնում այլ task-եր եւ այլն, ու դու իրան alert ես անում։ Որ ուզում եմ հասկանամ second opinion ես տալիս։ Ուզում եմ հասկանամ executive-ը չունի այլ tool-եր այդ ինֆորմացիան ստանալու։ Այսօրվա executive-ը բացի նրանից որ կա PM, որը կարա իրան email գրի եւ այլն, այսինքն չկան ուրիշ tool-եր, որ executive-ը այդ ինֆորմացիան չի ստանում ու պիտի այս tool-ի միջոցով ստանա։ Հիմնականում դա գնում է PM-ի գեներացրած report-ը, որը սուբյեկտիվ է արդեն PM-ի տեսանկյունից։ Չկա, այսինքն PM-ը օրինակ Jira-ի dashboard սարքի, արդեն դա PM-ի ձեռքում է, թե ինքը ոնց կներկայացնի։ Թե օգտագործում ես որ personal bias-ը։ Այո, իսկ մենք կպնում ենք Jira-ին ու ընդեղից անալիզ անում ենք, այլ մարդը չի որոշում ոնց report անի այդ տվյալը, այսպես ասած։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Եվ մեր հաջորդ թիմը Elmasisն է եւ կներկայացնի Լուսինե Գևորգյանը։ Ողջույն բոլորին, ես Լուսինեն եմ, ներկայացնում եմ Elmasisը, արհեստական բանականությամբ աշխատող, պահեստների գույքագրումների եւ մեծածախ վաճառքների կառավարման համակարգը։ Գիտեք, թե որքան գումար են կորցնում բիզնեսները պահեստների թերի կառավարման պատճառով։ Միայն ԱՄՆ-ում ամեն տարի պահեստների կառավարման խնդիրների պատճառով բիզնեսները կորցնում են 1.75 տրիլիոն դոլար։ Այս նույն խնդրի պատճառով Nike-ը կորցրել է $100 միլիոն, իսկ բաժնետոմսերի արժեքը ընկել է շուրջ 20%-ով։ Ինչու՞մն է խնդիրը։ Միասին հասկանանք։ Բիզնեսները կրում են հսկայական ֆինանսական կորուստներ, պահանջարկի սխալ կառավարման կամ կանխատեսման պատճառով պահեստներում առաջացող dead stock-երի կամ որ նույնն է ժամկետանց ապրանքների, ինչպես նաև out of stock-երի կամ որ նույնն է պահեստներում ապրանքների բացակայության պատճառով։ Բիզնես մենեջերները հաճախ չգիտեն, թե ինչ ունեն իրենց պահեստներում, որ խմբաքանակներն է պետք շուտ վաճառել եւ ինչ, որքան եւ երբ ներմուծել կամ արտադրել։ Ինչպես է լուծում այս խնդիրը Elmasisը։ Elmasisը պահեստների գնումների եւ վաճառքների կառավարման համակարգ է, որն ամբողջովին ավտոմատացնում է կազմակերպության ապրանքային եւ ֆինանսական շրջանառությունները։ Կանխատեսում է պահանջարկը եւ օգնում հասկանալ, թե որ խմբաքանակներն է պետք վաճառել կախված դրանց պիտանելիության ժամկետներից։ Ինչպես նաև Elmasisի AI մոդուլը վերլուծում է ինֆորմացիան եւ առաջարկում բիզնես լուծումներ։ Մեր հիմնական հաճախորդները մեծածախ վաճառքի օպերատորներն են եւ արտադրողները, ովքեր ունեն 100 եւ ավելի հաճախորդ կամ վաճառում են 30 եւ ավելի անուն ապրանք, ունեն մինչեւ 1000 աշխատակից։ Այս պահին արդեն ունենք 7 հաճախորդ Հայաստանում եւ 2-ը ԱՄՆ-ում, եւս 5-ը բանակցային եւ ներդրման փուլում են։ Պահեստների կառավարման համակարգերի ընդհանուր շուկան կազմում է $1.6 միլիարդ, միայն ԱՄՆ-ում $400 միլիոն։ Շուկան, որը պատրաստվում ենք վերցնել, այսինքն ԱՄՆ շուկայի 1.8%-ը 2026 թվականին կկազմի $14 միլիոն։ Շուկայի տարեկան հավելաճը կազմում է 10-ից 12%։ Մենք սովորում ենք վաճառել 1 տարի հետո 100 եւ ավելի հաճախորդ, 5 տարի հետո 4000 եւ ավելի հաճախորդ եւ 6 տարի հետո 1.8% շուկայական մասնաբաժին։ Մենք սիրում ենք մեր մրցակիցներին, որովհետև նրանք ստիպում են Elmasisին դառնալ էլ ավելի լավը։ Մեր մրցակիցներից առանձնացնում ենք նրանց, ում հետ կիսում ենք մեր թիրախային հաճախորդներին։ Ակնհայտ է, որ լավագույն գինը չենք առաջարկում, չնայած, որ գնային սեգմենտում, նշված գնային կատեգորիայում լուծում ենք ամենաշատ խնդիրները։ Մրցակցային առավելությունները։ Համակարգը բացահայտում է երկու գույքագրումների միջև անհամապատասխանությունները, կատարում բազմաչափ վերլուծություն, գտնում ռիսկային կետերը եւ առաջարկում լուծումներ։ Համակարգը թույլ է տալիս 16000 բրենդների ինֆորմացիան հեշտ արագ ներմուծել համակարգ, խուսափելով սխալներից եւ խնայելով աշխատաժամանակը։ Համակարգի AI մոդուլը բացահայտում է պահեստներում առկա
dead stock-երն ու out stock-երը, ինչպես նաև թույլ է տալիս աշխատել միաժամանակ մի քանի արժույթներով, անգամ մեկ գնման կամ պատվերի ժամանակ։ Նմանատիպ համակարգերի գները շուկայում տատանվում են 1-ից 5000 դոլարի սահմաններում։ Elmasisի 1 ամսվա վճարը սկսում է $199-ից մինչև $499, կախված օգտատերերի և պահեստերի քանակից, իսկ մեկ անգամյա dedicated տարբերակը արժե $3999, մեկ հաճախորդից ստացվող տարեկան միջին եկամուտը կազմում է $3000, իսկ մեկ հաճախորդին հասնելու գինը տատանվում է $900-ից $1200 սահմաններում։ Ծրագրի իրականացման համար անհրաժեշտ է 51.720.000 դրամ, որից 26.760.000 ՀՀ դրամը ընկերության ընդհանուր ներդրմամբ, իսկ մնացած 24.960.000 ՀՀ դրամը ակնկալում ենք նախագծից, որից 50.460.000 ՀՀ դրամը կծախսվի աշխատավարձերի և մարքեթինգային ծախսերի վրա, իսկ մնացած 1.260.000 ՀՀ դրամը սարքավորումների վարձակալության։ 11-ից 13-րդ ամիսների միջակայքում կհասնենք ինքնածախսածածկման։ Իսկ ինչպես ենք հիմնավորում շուկայի 1.8% մասնաբաժինը։ Այն հիմնված է շուկայի տարեկան հավելաճի, հաճախորդների տարեկան հավելաճի, հաճախորդների ստացվող միջին եկամուտների և ծախսերի միջոցով։ Մեր թիմում աշխատում են ոչ միայն բարձր մասնագիտական ունակություններ ունեցող անձիկ, այլև անձիկ, ովքեր ունեն մեծ երազանքներ, գիտեն ինչպես ճիշտ գնալ դեպի նպատակակետ։ Մեր թիմը բաղկացած է 13 հոգուց, թույլ տվեք ներկայացնել մի քանիսին։ Միքայել Ավագյան, Elmasis co-founder, IT և բիզնես գործունեության և 10 և ավելի տարվա փորձով։ Ռոզա Ավագյանը, բիզնես նախագծերի կառավարման 10 տարվա փորձով։ Վահե Կարապետյանը, էլեկտրոնային համակարգերի ստեղծման 7 և ավելի տարվա փորձով։ Գրիշա Ամիրխանյանը, տնտեսագիտության գիտությունների թեկնածու, մարքեթինգի 5 և ավելի տարվա փորձով։ Արա Դավթյանը, միջազգային շուկայում թվային մարքեթինգի 5 և ավելի տարվա փորձով, իսկ ես Լուսինեն եմ, որակի ապահովման և վերահսկողության 2 և ավելի տարվա փորձով։ Elmasisը օգնում է բիզնեսներին մնալ շուկայում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մի հատ հարց տամ, էլի։ Տարբեր ցուցանիշներ այնտեղ նշեցիք, օրինակ, որոնցից օրինակ մեկ հաճախորդին հասնելու գին $900-ից $1200 ոնց որ։ Կասեք ոնց եք հաշվել։ Իրականում հաշվարկները արվել է թվային մարքեթինգի առումով, այսպես ասած, ու քանի որ իրականում հստակ գին սահմանել չէինք կարող, այսինքն ուղիղ $1000 կամ $1002, սենց տատանվում էր ինքը, կախված օրինակ թեկուզ գովազդների գներից, հա, որովհետեւ տատանումը խնդիր չի, ուղղակի կասեք ինչից է բաղկացած այդ գումարը, թեկուզ 900 մինիմալ վերցնենք։ Հա, ինչով է ինքը պայմանավորված։ Եք հասնելու ձեր հաճախորդներին, ինչի վրա եք ծախսելու այդ փողը։ Թվային մարքեթինգ, ուղիղ վաճառքներ, LinkedIn-ով վաճառքներ, էքսպոներ, ինչու՞ չէ նաև, չնայած էքսպոներ օրինակ։ Էքսպոներ, որտեղ գտնում ենք մեր հաճախորդներին իրականում։ Մի քանի էքսպո գիտեք, նայել եք, որ կուզեք մասնակցեք։ Մասնակցել ենք արդեն, ու իրականում շատ-շատերին հետաքրքրել է պրոդուկտը, ու նաև իրենց հետ ենք բանակցային փուլում։ Օրինակ Web Summit-ին ենք մասնակցել, WCIT-ին այստեղ ենք մասնակցել, շատ ենք մասնակցել, այս բան ուղղակի չեմ կարողանում էլի հիշել։ Ինչ որ բան կա միջև հիմա արած, հատկապես հաճախորդների ռեալ խնդիրները հասկանալու առումով։ Ասեք կոնկրետ ինչ։ Նախ պրոդուկտը սկսել է ստեղծվել հենց խնդիրների հիման վրա։ Հարցս եկեք շատ մի հատ է կոնկրետ տամ, ու խնդրեմ կոնկրետ պատասխանեք, էլի կա ինչ որ բան արած հաճախորդի խնդիրները հասկանալու հետ։ Այն խնդիրները, որ դուք նշում եք, պահեստի, չգիտեմ, կորուստներ եւ այլն, այդ շատ հստակ խնդիրներ է։ Հիմա դուք ուզում եմ զուտ հասկանամ, դուք փորձում եք կորուստներն ու կանխել, թե պահեստը ավելի էֆեկտիվ կառավարել։ Այսինքն ես խնդիր իմ համար էլի պարզ չի։ Եվ փորձում ենք կորուստները կանխել եւ փորձում ենք շահույթը մեծացնել։ Որովհետեւ նշեցի dead stock-երի ու out of stock-երի մասին, dead stock-երը այն ապրանքներն են, որոնք մնում են պահեստներում եւ կամ բարոյական մաշվածքի, այսպես ասած, կամ ֆիզիկապես մաշվածքի պատճառով այլևս չեն վաճառվում։ Դրանից փորձում ենք, այսինքն կորուստներից իրենց հետ պահել։ Հասկանամ սոֆթվերը ոնց է օգնելու, որ ասի SaaS-ին
քո չգիտեմ, այս ինչ ստոկը հին է, հա, կարողանալու ասի, համեմատելու մուտքային ամսաթիվը, կոպիտ օրինակ եմ բերում։ Երբ եղել սպառման ժամկետը ու ասելու է քո մոտ dead stock-ա, ճիշտ է։ Հա, խմբականակներով աշխատում։ Շատ լավ, այդ տիպի սոֆթվերները հիմա օրինակ Handy Fox, Capter-ը եւ այլն իրանք նախ տալիս են, պլյուս բոլոր ERP համակարգերը տալիս են։ Ասեմ ավելին, բոլոր այն սոֆթվերները, որոնք մեծ ERP-ների իրանք մաս չեն, իրանք ինտեգրվում են եղած հաշվապահական հաշվառման համակարգերի հետ։ Հա, այսինքն QuickBooks կլինի, Xero կլինի, ինչ կլինի։ Այստեղ երբ որ դուք ասում եք LinkedIn եւ այլն այսպիսի մարքեթինգով անեմ, եթե դուք չկարողանաք ինտեգրվել ինչ որ մի սոֆտի հետ, դուք չեք կարողանա այդ կլիենտին հասնել։ Դուք ո՞նց եք պատկերացնում, օրինակ ինչ սոֆթվերների հետ եք ուզում ինտեգրվել։ Իրականում ինտեգրվելու ենք բավականին շատ Կոնկրետ համակարգերի, կասեք։ հաշվապահական։ Հիմնականում օրինակ Ամերիկայում այս պահին չեն կարողանում շատ վաճառել, որովհետև լիքը ընկերությունների հետաքրքրում է ինտեգրացիան QuickBook-ի հետ։ Հիմա էլի ուզում եմ հասկանամ, նույն Handy Fox-ի հետ կապված, ո՞րն է լինելու ձեր մրցակցային առավելությունը։ Այս հարցն էլ ես Չէ, առանց սլայդի էլ այդ բծիչկաները ռեալ հետաքրքիր չի։ Այս բոլորը Handy Fox-ը անում է, հա, այսինքն ուր է։ Demand planning, okay, միգուցե չի հանում, բայց հիմա դուք ինտեգրվում եք QuickBooks-ի հետ ու ինչ եք տալու դուք այդ user-ին, որը օգտագործում է QuickBooks, որը պիտի Handy Fox-ը թողի ու գա ձեր մոտ։ Demand planning։ Այսինքն օգնելու ենք, նայեք, համակարգեր շատ կան, որոնք նաև ինտեգրվում են ու անում են լիքը բաներ, որ նաև մենք ենք անում։ Գուցե ինչ որ բաներ անում են ավելի լավ, քան մենք։ Բայց մենք ունենք սովորաբար warehouse management stock-երը իրանք demand planning չեն կարող անեն, այդ անում է sales operations-ը։ Warehouse management stock-ը ինքը կարա ասի իր warehouse-ում ինչքան տեղ կա ու որ ապրանքը արժի բերել, հա, ինքը չի կարա demand planning անի։ Այդ ուղղակի որ իմանաք, ուղղակի շատ լավ եմ ծանոթ, դրա համար եմ ասում։ Inventory management stock-ը demand planning չի կարա անի։ Հենց առավելությունն էլ դրանում է կայանում իրականում, որ անելու է։ Ու անում է իրականում։ Արդեն ունենք հաճախորդներ, որ արդեն մի քանի ամիս օգտագործում են ու իրականում սկսել է համակարգը աշխատել։ Շնորհակալություն։ Demand planning Ուղղակի մենք ունենք product արդեն։ Այլ հարցեր չունենք։ Ես միջև չհասկացա, հիմա ձեր ամսական revenue-ն ինչքան է այս product-ից։ Ուրեմն վաճառել եք արդեն ունեք։ Ունենք։ Վճարող հաճախորդներ ունեք։ Հա, վճարող հաճախորդներ, այս պահի դրությամբ մոտ ամսական $500-600 սահմաններում այդ թիվը տատանվում, բայց խնդիրը նաև նրանում է, որ փորձում ենք զեղչերով սկսել, հա, այսպես ասած, այսինքն հաճախորդներին սկզբում մի քանի ամիս, մոտ 3 ամիս փորձում ենք անվճար տալ, որպեսզի իրենք օգտագործեն ու եթե իրենց պետք չի, ուղղակի չօգտագործեն, գումար չծախսեն ավելորդ։ Սկզբում տալիս ենք անվճար, հետո զեղչերով, իսկ գնալով թիվը մեծանալու է իրականում, եթե նույնիսկ հաճախորդների թիվը նույնը մնա։ Տեսեք, դուք նախորդ բանը, որ ելույթը կար, ինքը լրիվ ուրիշ ոլորտ էր, բայց շատ նման նախորդ չէ, դրա նախորդը։ Նման մոտեցում էր, որ կա historical data, ու դուք կարող եք, եթե իսկապես ձեր համակարգը AI-ը ու արդյունավետ է, դուք կարող եք իր historical data-ը ցույց տալ, թե ինչպես դուք կարող եք ավելի լավ կառավարել եւ ինչ արդյունք կունենա։ Հիմա այդ sales model դուք կիրառում եք։ Այո։ Historical data-ն որտեղից եք վերցնում։ Վերցնում ենք ինչպես օգտագործողից, այնպես էլ վերցնում ենք մյուս այլ մասիսներ օգտագործողներից, բայց ինֆորմացիան, այսպես ասած, uncategorized ենք անում։ Այդ AI սովորեցնելու համար, մարդուն ցույց տալու համար, որ իր պատմական տվյալների հիման վրա դուք կարող եք իրան բերել այսքան հավելյալ եկամուտ կամ այսքան ծախսերից անիմաստ ծախսերից փրկել։ Դուք կարողանում եք ցույց տալ։ Չէ, բայց դուք ինչպես եք համոզում, որ ինքը, տեսեք, խնդիրը ինչն է։ Ես որպես վաճառող ինձ համար բացարձակ անիմաստ է համեմատել այս տարվա ապրիլը անցած տարվա ապրիլի հետ, այս տարվա ապրիլը այս տարվա մարտի հետ։ Ես դրեցի ձեր համակարգը, ես ոչինչ չեմ տեսնում, ես կույրի նման դնում եմ, վստահելով, որ ինքը իմ վիճակը կլավացնի, բայց ես չգիտեմ, վիճակը լավացավ ձեր համակարգի պատճառով, թե որովհետև ասենք շուկայական վիճակը լավացավ, ապրանքն ավելի լավ, մարդիկ են ավելի լավ գնում։ Անորոշություն է առաջանում։ Միակ ձևը ապացուցելու, որ ձեր համակարգը արդյունավետ է, պատմական տվյալների վրա։
Դուք ներկայացնում եք, որ թե նախկինում 3 տարի առաջ ինքը դա դրած լիներ, այսօր ինքը կունենա իր գրպանում հավելել $100,000։ Այդ դեպքում ինքը առանց մտածելու նույն վարկանին կստորագրի պայմանագիրը։ Իրականում կարողանում ենք իրան ցույց տալ, բայց կարող եք մի հաճախորդի անուն տալ, որին ցույց եք տվել։ Ու ինքը դրանից հետո ոգևորվել է եւ առանց զեղչի գնել է, որտեւ դա այդ դեպքում զեղչ պետք չի։ Իրան համոզել պետք չի։ Ես մենակ հաճախ Օրինակ, հա, նշանամ։ Մասի ստոպակը օրինակ։ Լավ, նախ նշեմ, որ ոչ բոլորն են ամբողջությամբ օգտագործում Elmasис-ը, այսինքն կան user-ներ, որոնք օրինակ գնել են Elmasis-ի մոդուլ որոշակի։ Առողջապահության նախարարությունը։ Ու իրականում մեր համար ամենակարևորն է, որ երբ որ մենք ունենում ենք հաճախորդներ, այդ հաճախորդները խորհուրդ են տալիս մյուսներին։ Ու այս պահին մի հատ ուրիշ պետական նախարարությունում նորից պահանջ կա ներդնելու Elmasис։ Նայեք, շատ լավ է, որ նախարարությունում կա, Մասիս տաբակում կա եւ այլն, այդ որ հավաքենք subscription fee-ը կարող է լինի տարեկան ենթադրենք $50,000 revenue։ Կա չէ ժամանակ Երմաչյան։ Կա լինի $50,000։ Եթե դուք պատրաստվում եք դուրս գալ ու մրցել այլ շուկաներում, որտեղ կան, հա, չգիտեմ, SAP-ը իր ամեն ինչով, Handy Fox, Capterra, ու դուք ասում եք դուք ունեք այդ ավառավելությունները, like finance management, demand planning, այդ ամեն ինչ ERP-ների մեջ կա։ Ես ռեալ ուզում եմ հասկանամ, որն է, միգուցե ինչ-որ մի հատ բան կա, որ լինելու այսկական առավելություն մյուսների համեմատ ու այդ եմ ուզում էլի, չեմ հասկանում, սենց ասեմ, չեմ հասկանում։ Երևի ես լավ չեմ ուղղակի բացատրում իրական խնդիրը դրանում է։ Հասկանում։ Դրա համար եմ անընդհատ այդ հարցնում։ Իրականում նույն խնդիրները լուծում ենք ավելի ցածր գնային սեգմենտում։ Օրինակ նույն SAP-ի հետ համեմատվելը այս պահին ծիծաղելի է։ Հա, Handy Fox-ի հետ ախր ունենք առավելություններ իրականում, ուրիշ ոչինչ price-ով պարտվում ենք, բայց առավելություններ finance management ու demand planning, որը այն company-ն, որը Handy Fox-ից օգտվում է, ինքը ուրիշ մյուս software-ով այդ անում է։ Այսինքն դուք ասում եք, այս երկու feature-ը քո այն մյուս soft-ից հանիբեր իմ մոտ արա, այդ է ընդհանրապես առավելությունը։ Մենք ունենք մեր հաճախորդները իրականում, Handy Fox-ի հաճախորդը գուցե մեր հաճախորդը չի։ Լավ, ես հարց չունեմ։ Կարող ենք մի հատ գնալ ծախսային ուղղությունների սլայդ ձեր խնդրում եմ։ Մի քիչ արագ անցակ չհասցրեցինք նայենք, էլի չէ, գրանտի ծախսային ուղղությունների Так, ինչա equipment $1,260,000, salary marketing costs 50, չգիտեմ ինչքան, որ խնդրեմ մի քիչ ավելի կմանրամասնեք, մեկը գիտեք ինձ ինչ ասեք, ունեք ինչ որ երկրորդ պլան, հա, եթե ասենք գրանտը չստացվի, որտեղ ոնց հասկանում եմ գրանտի մեծ մասը ուղղվելու է աշխատավարձ մարքեթինգային ծախսեր։ Դուք քանի որ ունեք ձեր արդեն մշտական հաճախորդները, պետք է շարունակեք աշխատել, չէ՞, ենթադրում եմ, եթե սա չստացվի, չենք փակում անցնում առաջ, ոնց եք պլանավորում դա անել, եթե ձեզ մեծ գումար է անհրաժեշտ հենց աշխատելու համար կոպիտ ասած։ Իրականում փորձելու ենք նոր միջոցներ ներգրավել։ Այս պահին հաճախորդների ստացվող եկամուտների վրա հիմնվել իրականում այդքան չենք կարող, որտեղ այն գումարը չի, որը թավ կպահի 13 հոգանոց։ Ներդրումներ ենք ունենում, մեր co-founder-ներն են ներդրումներ անում, բացի ֆինանսականից նաև ոնց որ աշխատելու տեսքով, հա, այսպես ասած ժամանակային։ Երևի շարունակելու ենք գտնել այդ մեծ ֆինանսական միջոցը, որ մեզ պետք է այս պահին շուկա դուրս գալու համար, ամերիկյան արդեն, ԱՄՆ։ Ես մի հատ կարճ հարց եմ տալիս ու կարճ պատասխան եմ ակնկալում, պրոստը հետաքրքրությունից դուրս գալով։ Ծագումնաբանությունը ընկերության անվանման կասեք, որտեղից է գալիս։ Մասիսի հետ կապ չունի։ Electronic Management System ուղղակի, ինքը հապավում է։ Բայց կարանք Մասիսի հետ էլ կապենք։ Շատ լավ, շնորհակալություն Լուսինե ջան։ Շնորհակալ։
Եվ մեր նախավերջին թիմը էքսպերտն է կներկայացնի Կարենը Խաչիկյան։ Hi everyone, my name is Karen. I'm the co-founder and CEO of Expert Technologies. Healthcare delivery costs are huge. Only US spends $3.6 trillion on healthcare delivery. And caregiving alone takes $1.2 trillion across the segments of elderly care, children support, individuals with disabilities, and nursing, from which 52% is being spent on non-primary activities, such as patient interaction and psychological comfort, bedside support, and also medication adherence activities. The industry is facing a significant problem now. There is a huge shortage of caregivers. This year, we already have a shortage of 1.2 million caregivers in the industry. If the same dynamic continues, in 7 years, the situation will be even worse, and shortage will become almost 8 million. We have the solution. Let me introduce Robin, the autonomous care extender. The use of Robin results in better health outcomes, enhanced patient experience, and improved physician satisfaction. And all this at significantly lower costs. We conducted studies in multiple settings, and studies show that use of Robin increases level of joyfulness by 33%. It reduces time of medical procedures up to 40%, and increases satisfaction with hospital services by 14.4%. So technology of Robin combines conversational AI, patient monitoring system, and robotics. Robin proactively engages with patients and provides companionship. In addition, Robin supports medical staff on day-to-day monitoring. It collects critical patient data and provides reports. We provide this in all-in-one subscription model, where hardware and software are included. And we typically bill for 1-year contract. There are several competitors in the market, but Robin, in contrast to the others, has a broad set of functionalities which make it a comprehensive tool for medical staff. So far, we deployed 7 robots. We're deploying 2 more this month, and we're going to reach $11,500 MRR in end of February. And we also started the pilot with UCLA Mattel Children's Hospital, and we are negotiating for another pilot with Children's Hospital of Los Angeles, with overall upselling opportunity of 450 units. Robin is getting significant media attention and already has been featured over 200 media outlets. Our team combines strong technical expertise in robotics, AI, and electrical engineering. In addition to technical capacity, our team includes clinical psychologists, occupational therapists with the highest academic credentials from leading universities. We're asking for $50,000 to build highly functional cloud system which plays a key role for making technology scalable and accessing robots around the world. And also we are going to build our machine learning-based technology for more higher efficiency interaction and also upgrade the mechanics of the robot. And over the next 5 years, we also expect Robin to be deployed in different market segments. At the same time, we're going to evolve Robin's functionality much further, making it fully autonomous and supporting physical caregiving. And in the end of my presentation, I want to show you a short video to share with the real experience with Robin. Robin gives children a way to completely be themselves and a way to have control and power. The hospital being a place where children don't have a lot of control, they don't have a lot of power or autonomy, and Robin gives that back to them. I come from outer space. Really? What planet are you from? Earth. You're an Earth? Wait a minute. I think I might know what Earth looks like. Let me check my database. Is this Earth? That's Earth. Well, in the same planet as you are. Thank you very much. Well, this is not the first time I hear about the robot, so just a couple of small questions, then a large one. You had numbers like in percents, and there were clearly marketing numbers, up to numbers. What are the averages?
What is the last part of the question? Sorry. What are the averages, the real numbers? Because Yes. the up to numbers are we Yes. always know why they use. So for procedure time reduction, the average number is 30% because there are like multiple cases and there is different kind of procedures. Some procedures are very painful, some are not. That's why we took the highest number, but average number is 30%. For the stress reduction and joyfulness level increase, the average number is 25% and 27% respectively. Okay, so with these fantastic numbers, why are the sales so slow? You've been there for like several years. You just had 11 things sold? Yeah, so we have right now 9 robots deployed, and we're negotiating for 450 units. Okay, you may be negotiating, but why is this happening? Why do you think hospitals are not buying, with these fantastic results, are not buying in huge numbers? Actually, we just started selling in US. So before this, like we started last year, and all this traction was generated during last year. And other thing that this is hardware product. In the market, like average hardware companies spend almost 4 years for developing the product to enter the market and after starting sales. But we took another approach. We started sales from the first day and even when we didn't have a product. So, and the last thing that selling to the hospitals, it is enterprise sales. So it took in average like 12 months. So it is long process, but award is very big. Then the last question, you started with, caretakers being in shortage. Right. So am I right that the voice of the robot is actually someone talking behind in the microphone, right? You are right that's how we started. So, and the reason that we started to collect data, because it is very unique data how children interact when they are admitted for cancer treatment or they have some problems. So we had a problem how we can collect that data and to automate based on that data sets. And we use this model to collect data, and already we have over 400 hours of data, and we're training the models and releasing the fully autonomous version in a year. Okay. So, yes, hi. Okay. Իրականում ոչ, որովհետև մեր նպատակը ուզում եք caregiver-ներին replace անեք կամ այդ demand-ը բավարարեք ձեր ռոբոտներով։ Մենք Չէ, Կանյան ջան, հարցը կոնկրետ է, էլի, հա, չէ ու կամ եթե չէ, ոչ, պատասխանեմ ոնց։ Okay, հիմա ես հասկանում եմ, ես եթե ճիշտ հասկացա, դուք ասում եք մենք վերցնում ենք դատան ու փորձում ենք այդ երեխեն իրան պատասխանել համապատասխան ձևով, հա, կախված իր տրամադրությունից եւ այլն եւ այլն։ Ոնց հասկանում եմ միջև հիմա այս արվում է ավելի շատ, այսինքն ինքը ունի predefined content մեջը, հա, դուք մտցնում եք content-ը մեջը, ինքը մոլորակը պտտում է, տենց ու չեմ ժխտի, որ մեդիայում շատ ուժեղ attention եք ստացել, բնական որ ինքը շատ emotional topic է, բայց այնց կասես դուք ոնց եք կարողանում speech data-ն transform անել ձեր, այսինքն ձեր ցանցի, ձեր մոդելը ոնց է կառուցում, որ կարողանա ինքը նախ այդ դատան հասկանա, կատեգորիզացիա անի, սովորի ու մարդուն, որը կգա իրան ժպտալով հարց կտա, ինքը համապատասխան պատասխանի, լացելով հարց կտա, համապատասխան պատասխանի, նվնվալով կամ ինչ-որ կոնֆետը ձեռը հարց կտա, ոնց է կարողանում այդ ամեն ինչը անել։ Այդ հանելուկը ինձ էս մի տարի է տանջում է։ Ես ասեմ ոնց։ Որտեվ միջև հիմա չեք արել։ Չէ, արել ենք։ Ինձ այս պատմեմ ոնց ենք արել։ Ուրեմն մենք օգտագործել ենք այն մոդելը, որ մարդը remote իր տեղը խոսում է ու ձայնը մենք սարքում ենք երեխայի ձայն ու այս ճանապարհով մենք հավաքում ենք data, թե real interaction-ը ոնց է Ռոբինի հետ։ Այդ data-ն մենք վերցնում ենք ու GPT-2 մոդելի միջոցով OpenAI-ի train ենք անում իր conversational AI ու մի հատ է նորություն ասեմ, որ մենք արդեն այս վերջերս անցանք GPT-3-ին ու ֆանտաստիկ ռեզուլտատներ ա ցույց տալի։ Բացի դրանից Ռոբինը հաշվի առնում նաև
էմոցիաները մարդու տարիքը, Ես սերը։ ասես, որ ես տխուր դեմքով Ռոբինին հարց տամ, ինքը ինձ ուրիշ ձև կպատասխանի, ժպտալով հարց տամ, ուրիշ ձև կպատասխանի։ Ու հիմա այդ ամեն ինչը անում է։ Մենք release ենք անում, այո։ Տեսել ես։ Մենք release ենք անում հիմա արդեն US-ի համար, անգլերենի լեզվի համար fully autonomous version-ը։ Մինչև այս մենք նաև կարող ենք օգտագործել այնպիսի դեպքեր, որ հոգեբանը, որը monitor անում Ռոբինին, եղած predefined scenario-ը run անում վրան ու այդ պահին ինքը գնում է conversational AI-ն աշխատում, հա, իր speech recognition-ը։ Ինչ որ պայրում կարող է հոգեբանը միջամտել, եթե ինչ որ նոր case-ը, հա, որը չի եղել։ Բայց հիմա մենք հեսա release ենք անում իր ոնց է, որ ասում ես monitoring ու patient data-ի conversational data-ի հիմա վրա reporting։ Այսինքն եթե ես հիմա գամ ռոբոտի հետ խոսամ, ինքը ինձ ինչ report output-ը ինչ կլինի։ Հա, դուք չէ, որովհետև ինքը հատուկ ստացած է երեխայի decision-ները, չէ, make անում։ Ինքը ոչ մի decision make չի անում։ Caregiver-ը կամ, չգիտեմ, բուժքույրը, ով ինքը այսինքն report-ի վրա մարդիկ decision-ներ են make անում։ Ինքը ինչ report-ը output տալու ու ում։ Ուրեմն մենք այդ software-ը արդեն իսկ օգտագործում ենք UCLA Mattel Children's Hospital-ում, երբ որ medical staff-ը հա օգտագործում է Ռոբինի, երբ որ ինքը երեխաների հետ է շփվում, ու շատ ժամանակ իրանք access չեն ունենում երեխաներին, նամանավանդ COVID-ի ժամանակ, Ռոբինը շփման ընթացքում իր էմոցիաները, հա, emotion distribution-ը շփման ընթացքում ինչ էմոցիաներ են եղել, օրերի շաբաթվա ընթացքում ինչ էմոցիաներ են տեղ ունեցել, դա report-ը անում մեր platform-ով medical staff-ին։ Ու արդեն medical staff-ը այդ data-ն դրանից օգտվում է։ Դա ինչ որ ինքը diagnosis չի տալի, հա, ինքը supportive information-ը տալի medical staff-ին։ Ոնց է այդ ինֆորմացիան տալիս։ Դες ալգորիթմն է հետաքրքիր։ Չէ, ալգորիթմը չէ, նայեք, report-ի մեջ, նայեք, как психологический report, չէ, տալիս է ասում է introvert 1-ից 10 բալում այսքան, ես տալիս է պարամետրեր ու տալիս է scaling, որի հիման վրա մարդը կայացնում է որոշումներ, չի գալիս պատմում ասում է դե ուրախ մարդ է, սենց այդ պատում է, մի քիչ տխուր է, տենց չի, report-ը ինքը ունի պարամետրեր ու ունի scaling սիստեմա։ Ինչ report-ը տալի, ինչ պարամետրերով ու scaling-ը ոնց է, որտեվ ես ուզում եմ հասկանամ, ես հիմա ռոբոտի հետ 5 տարբեր օրեր 5 տարբեր էմոցիաներով խոսամ, ինքը ենթադրում եմ պիտի 5 հատ տարբեր report տա։ Այդ report-ի մասին կասես։ Շատ ճիշտ է, հենց տենց է աշխատում, ինքը տարբեր report-ներ է տալի, ու նաև weekly mood report-ը տալի։ Report-ի պարամետրերը կասես ինչ է։ Էմոցիաների distribution, այսինքն ուրախ, տխուր, medium, հա, շատ տխուր, շատ ուրախ, happy։ Հա, ինքը այդ էմոցիան դեշբորդի վրա ցույց է տալի երեխայի էմոցիաները, որն է ամենաշատը եղել, որն է ամենակիչ եղել, ու ընդհանուր բոլոր ինֆորմացիան անալիզ անելով ինքը կարողանում է mood report գեներացնել։ Ու դա ես հեսա պրեզենտացիայի վերջում, ոնց որ վերջանա, ես անպայման ձեզ ցույց կտամ, արդեն դեշբորդը ոնց է աշխատում։ One small question. One small question that is interested personally me. I met Robin several months ago in one of the medical centers in Armenia, and he was speaking in Armenian. And be honest, I was really impressed because with me there were 2 kids, one 10 years old and the other 3 years old, and he was speaking to the both of them, like with the 3 years old boy, like with him, like the same age, and the same with the 10 years old, and playing games. Again, like with 3 years old, like which number is this and so on, and with 10 years old for him. So, and the staff that was working in the medical center was treating Robin like a real person, like Robin, be quiet, we are working, and they told me that you are working on making Robin to recognize faces with masks. That was 6, 7, maybe even 8 months ago. So I want to know about your success. Yeah. Have you succeeded to that? Medical staff told you? Yeah, they told me that as Robin is meeting the same child even several years ago, he can recognize because he's remembering the face. So they told me that you are working on them to recognize with mask. Yeah. So this is personally interested for me. Have you succeeded to do that or not? So I don't know why they provided that information, because it is like very challenging thing for us right now, recognition with the mask, and currently we don't support that.
but it can be in the future, but right now we don't have that. Okay. But the great thing about Robin that in the time of COVID, it's provided an opportunity to provide social and emotional support to children without any human direct contact. So it's made of eco-friendly bioplastic and it can be very easily to sterilize. And UCLA, and by the way, we sold in ABC Kids Dental Group, which has 3 clinics in LA, recently and deployed in 3. So it's going not bad, let's say. So, and they use Robin to be able to provide social and emotional support when other methods are limited. Okay, thank you. I wish you success. The kids that were with me are fond of that medical center, actually. They want to go to the doctors. It's no problem anymore because they know they will meet Robin. That's Thank you what very I much. saw. Thank you very much. Եթե հարց արագնակ կանջան GPT-3 մոդելը դու հաստատ ավելի լավ ես ծանոթ, ես տենց user level-ի եմ ծանոթ, բայց ինքը conversation generate անելու համար է։ Այսինքն ինքը conversation չի հասկանում։ Ես մեկը չեմ հարցնում, որ պատասխանես, հետո խոսանք, էլի։ Ոնց ես կարող դու այդ դատան խոսացած ընկալել, այդ դատան թվայնացնել, ոչ թե թվայնացնել զապիս անել, այլ թվայնացնել, որ հետո կարողանաս output տաս report-ի համար։ Հա, բայց ձայնը բարձրացածը դա արդեն որտեվ GPT-3-ը ինքը conversational generate անելու համար է, չի հասկանում։ Հետո մենք խոսանք էլի։ Կամ հիմա պատասխանի, հա, հետո ավելի մանրամասն ասեմ։ Ուրեմն մենք օգտագործում ենք mix model, որ առաջի վերևի layer-ը dialogue flow-ն է, որը հստակ predefined պատասխանների դեպքում predefined պատասխաններ է տալի, կամ ասենք ինտերակտիվ խաղեր է խաղում, հա։ Այդ բոլոր flow-ները ստեղծվում են dialogue flow-ի Google-ի միջոցով, հա, որի առաջի input-ը speech recognition-ն է, հա, մյուսը text to speech-ն է, բայց մեջտեղում աշխատում է dialogue flow-ն։ Այն հարցերի պատասխանները, որը Robin-ը չի հասկանում, հա, այսինքն իր database-ում չկա, defined չեն։ Ինքը գնում է GPT-3-ի կամ 2-ի կարևոր չի մոդելը, որը կլինի, հա, այդ մոդելի վրա։ Իսկ մոդելին, քանի որ մենք բոլոր Robin-ի conversation-ը մինչև այդ historically տալիս ենք, ինքը ստորվում է style-ը, թե Robin-ը ոնց է պատասխանում։ Ու այդ բայերին դաժե նենց պատասխանա generate անում, որը իրոք make sense անում։ Մենք հիմա տվել ենք, հիմա release եղած չէ GPT-3-ի version-ը, որտեղ ինքը under development-ով շատ մեծ է իր ծավալը, հա, development-ի։ Բայց մենք անգամ մեր laboratory prototype-ի դեպքում որ հարցեր ենք տալի, ոնց որ երեխու պես պատասխանի։ Ու մեր goal-ը հենց այդ է։ Դաժե այն հարցը, որ չգիտի ինքը։ Ինքը կարող է Robin-ի հենց conversation AI-ը պարտադիր չի սուպեր լավ խոսա, որտեղ ինքը երեխա է ու իր հենց magic-ը interaction-ների հենց դա է, որտեղ ինքը շատ բան չգիտի, ինքը ասում է չգիտեմ, կարաս ինձ սովորացնես։ Հա։ Այդ computer vision-ով ենք անում, հիմնականում։ Կարին ջան, մի հատ կարճ հարց ես էլ տամ, բացի healthcare-ից, որոնք են այն մյուս ինդուստրիաները, որ կարծում ես տենց բավականին line application կունենա Robin-ը։ Մեր հիմնական ֆոկուսը healthcare-ն է, ճիշտ ասած, ու ոնց որ բայց բանկերից մեկում էլ ունեք, չէ՞, ոնց որ էվոկայում։ Մեր բանկը մեր առաջի customer-ն է եղել, մենք տենց պրոստը տենց թողել ենք իրանց մոտ որպես հիշատակ, մենք շատ ենք request-ներ ստանում վաճառել ուրիշ տեղեր, բայց մենք ոչ մեկին չենք վաճառում։ Մենք մենակ ֆոկուսն ենք healthcare-ում, որտեվ սա այնպիսի ոլորտ է ու քանի որ մենք sense early stage company ենք, մեր համար ֆոկուսը չափազանց կարևոր է։ Ու մենք ոնց որ ապագա 5-7 տարին միայն healthcare-ում ենք լինելու։ Հա, բարձ է հիմա, բայց ամեն դեպքում research արել եք, էլ որտեղ ինքը կարող է այտենց լայնատարած application ունենա։ Օրինակ healthcare-ի մեջ մենք մեկ ամսից արդեն ոնց որ sign-ը եղած, հեսա շուտով announce կանենք, Նորք Մարաշի ծերանոցում pilot study ենք սկսում paid meter-ով ու elderly care-ը ոնց որ muse vertical-ն է, որ մենք Հա, ամեն դեպքում vertical-ներով է գնալու healthcare-ի մեջ։ Good luck։ Շնորհակալություն։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն։ Եվ մեր վերջին թիմը Fast Box-ն է, կներկայացնի Վրեժ Բոյաջյան։ Hi everyone. I hope you're not too tired to grab your attention. We've been waiting this moment with great enthusiasm to the extent that we started our project with green color and with the heat level we became orange. Is the canvas gray
Excuse me? Is the tendency continuing? Yeah, very much so. Taking a selling business online is a very hard and costly process. These are the reasons. First, everybody thinks that preparing and developing the platform is the most challenging task, but in fact, it's much more difficult and costly to attract the right customers and team up with the payment integration payment processing partners and shipping services that will provide very competitive rates. You have many marketplaces that are actually solving this problem. However, playing as a mediator, they are eating into the business's profits. Businesses are struggling to make profits, and the average business makes up to 35% gross profit margin. The marketplace fee on average charges 25%, and 4% goes for payment processing, so they end up with 6 margins. So a lot of companies are being affected by these high fees, or they simply choose not to benefit from this solution. What we're doing is basically we're disrupting the current marketplace model. How? We're basically saying, providing a solution, what if one partner could handle it all only for a flat fee of $1? What we do is we offer end-to-end solution to e-commerce businesses, from product placement, client targeting, SEO optimization, payment gateway integration, product delivery worldwide, and money return. So basically we cover the whole cycle and we help businesses boost their gross profit margin. So if we take an example of a checkout on a marketplace of $100, the business, the merchant loses $29 from that $100 when they're working on when they're dealing with another marketplace. With us, it will only cost them $3.5. So it will boost their gross profit margin from 6% to 31%. Here you see our marketplace. We are already integrated with delivery partners to provide them very competitive worldwide delivery, last mile delivery services. And with our processing payments, for payment processing, we're also connected to the merchant to return the money to them. Our verticals, in terms of product categories, we have 12 different verticals, but the highlighted one on the top are electronics, mobile and tablets, beauty and liquors. These are verticals that have high volume in online sales, and also they have standardized products. So basically we have agreements with master merchants in these verticals where we have an agreement that their products will be at the lowest price on our platform. The services that we are offering is either end-to-end or only the shipping for businesses that are only interested on the shipping part. It's a very segmented market. We have on the marketplace side, for example, on a regional level, you have Amazon and Noon and Etsy. On the local market, you have Buy.am, Crossroad, and Menu. On the logistics side, you can see for cross-border, you have DHL, FedEx, Onyx, Globing, UPS. Hypost does both cross-border and domestic. We do both. We actually just started cross-border, and soon we'll launch the domestic. And you have 6 other companies like Joint Delivery, Surhanta, Kangaroo, Logex, Anytime, and Prestant that do domestic only. We have selected some of our competitors that we believe that are direct rivals to us. For example, FedEx, DHL, Onyx, and Hypost that do cross-border. But as you see, for example, Onyx it's highlighted in yellow because they only do US outbound, and they only do non-food. Then you have Kangaroo and Logex and Prestant who are domestic, and on the marketplace side you have Etsy who does only marketplace, but there are a lot of features. I don't think I have the time to go in detail, but later on, if you have any questions, we can get back to this. Here is just a sample of the pricing. For example, if you have on the shipping side, you have a 1 kilogram and you want to send it to the US, if you go to Onyx, they charge you $13,000. It takes 10 days, but they only can do non-food. Hypost charges you $17,900. It takes 15 days, but they do all products. Fastpacks, our shipping service,
has two options, 5 days or 15 days, and the price is much lower, 9 to 12,000. Whereas on Lina, which is our marketplace, if they want to place their product on our marketplace and the customer buys it through our marketplace, we subsidize it for them. The same services, we offer them at additional 2,000 dirhams discounts. Our mission has been proven, has proven to beat all the odds. Our mission is basically to help the local businesses scale worldwide. And as you know, in 2020 was a very difficult year. We had the pandemic, plus we had the war. And the result was the economy in Armenia was crippled. But that increased the Armenian diaspora's sympathy to support homeland businesses, and that resulted in growth in outbound e-commerce. The traction we have done so far, we started only last week in Armenia with no office, zero business development, only based on word of mouth. We already have 3 B2B clients. Last week we have done 29 shipments at a sales of $988. This week we have 6 new clients, 62 shipments, and 1,498. This is our traction so far in the past 2 weeks. So we are in week 2 this week. What differentiates us, we have a cost-effective option for end-to-end. We have eco-friendly because we'll be relying on doing nationwide last-mile delivery with electric vehicles. We have the desired price selling feature, which basically helps the consumer have a private bid with the merchant, and it helps the merchant liquidate faster at a lower discount. We have a lowest price guarantee, like we discussed the verticals, the few highlighted verticals. And we also have a unique selling point, which is the temperature-sensitive goods. The unfair advantages or the competitive advantages, we have the network plus growth effect will be discussed in the next slide. We have the low cost base. We have the low volume discounts that we get on the shipping and payment processing, and this is one of the main competitive edge. We have a better product because we are cheaper, we do all categories, and we cover worldwide. We can stand with on organic growth basis. As you know, we have done zero marketing and zero business development. We already have business, so we can sustain zero marketing. We provide end-to-end in-house, and basically we have a team who has been working together cohesively for a long time. The network effect, it's two-dimensional. The first dimension, we started in Lebanon, and now we're expanding to Armenia, and next we go to UAE and Saudi. Today, for example, if we come to Armenia, without doing any new B2B acquisition, we already have our Lebanese B2B client base who's a captive business. And then when you go to UAE, Lebanese and Armenian client base will become a captive business for UAE, and so on and so forth. And this is one dimension of the growth effect or the network effect. And why we have the second dimension, why we have chosen specifically those countries, Lebanon because it's a hub for efficient human capital. Armenia, it's because it's a hub for efficient virtual payment processing. UAE is a logistics hub in the region, it's the most efficient. And Saudi, it's the largest market in the region, and it will help us unleash the market potential. This is a top view of the markets that we intend to enter in the next 3 to 5 years. It basically shows the total addressable market, the serviceable addressable market, and the serviceable obtainable market. As you see, Armenia, the reason why we decided to go to first Armenia, because it's easier to do the smaller markets first. Our go-to-market strategy on the B2B side, we predominantly rely on direct sales and word of mouth. So far, whatever we have achieved is purely word of mouth. We have a very healthy CLTV to CAC ratio, the client lifetime value to CAC ratio of 7 times. To generate the B2C traffic, we'll be relying mostly on SEO and email marketing, which are essential for e-commerce. And also, we will be launching a joint marketing with our merchants. And then we have the offline merchant directing, and we have the growth hacking. So we expect to generate 25 million for the next 5 years. We have invested 600K so far. With the grant and our personal contribution of 100K, it will be invested into 52% software, 20% salaries, 13% hardware, 11% outreach, and 4% rent.
So this is the timeline of the funding. This is the team who has been working together for 7 years. Sign up and scale. Couple of questions actually. First of all, I'm a little bit confused with your list of competitors, because as per me, there are companies in the list that are in very different segments, I would say. For example, DHL is very different from Crossroad.com. So I think for our understanding will be better if you bring exact examples. What is your difference and what are the advantages comparing to DHL and Crossroad.com? And second question, you wrote there, I think that you are planning to have an organic growth. And for the organic growth, your revenue numbers are very impressive, I would say. So just a few words about how do you plan with the organic growth and not using any marketing tools to reach those numbers? The organic growth you're referring to? Maybe I understood something wrong. B2B organic or B2C organic? Because B2B, I think, because you're B2B, talking. okay. Yeah. Okay. The reason why the competitive landscape seems complex to you, because we provide end-to-end. So we're in the marketplace and we're in the last mile, both domestic and cross-border. And if we go to the competitive landscape, you've got, for example, the ones who are doing only logistics and worldwide only. You have, IMX is not in Armenia, but let's take the Armenian example, Armenian market example. You have DHL, FedEx, UPS, HiPost, Globing, and Onyx. So these are the ones who are doing outbound, inbound, cross-border. Then, if you want to talk about logistics, domestic, it's HiPost plus the 6 local companies that you find here. This is on the logistics side. So we do shipping, and plus we do marketplace. On the marketplace side, you've got Crossroad. So it's 2 different services you are providing. It's e-commerce. It's a vertical, because when you buy something. Yeah, I understood, but I mean, for example, Crossroad, you are buying something and they are delivering. I mean, they have 2 services that you are talking about. So your website is combination, or it's 2 different services? Okay, I'll give you Amazon example. If you buy something from Amazon, it's the merchant who decides whether they use Amazon delivery services or their own delivery services. So we are more compared to Amazon because, and even Crossroad is the same. Crossroad, when you buy from Crossroad locally, if it's inside Yerevan, they deliver. If it's in the regions, they deal with Joint and Presstand, and recently they were unhappy with Joint, they're only dealing with Presstand. So in our case, our merchants, if they want to use us, they want to use us because we have a very competitive and reliable shipping services and payment processing. So we don't give our merchants the option for them to deliver. If they want to use us, it's because of our robust shipping platform. I want to understand from, sorry, but I didn't answer your second question, which was the organic. So before. Yes, please, go ahead. So I hope this is clearer now. Okay. Regarding the organic, we were saying that our B2B, it's direct sales. So we have our B2B acquisition, which we are going to launch as soon as we launch formally. But before that, we've been having just meetings to set up, and that word of mouth, I mean, we were planning to, because if I take you to our financial models, our first month, our first 30 days, it's 0 sales, it's only mobilization and preparing. But in fact, we started 1 week ago, and we had hoping 0 sales we were expecting 0 sales this month, but we have already received this traction. Week 1. The first 4 weeks we were expecting 0 sales, but through our meetings and the word of mouth, because, for example, we were meeting with our partners that we're hoping to work with them, and they were just to understand our services. Okay, if you want to send the shipment, you're competing with HiPost, you're competing with Onyx, let's say. So where is your added value? So based on this added value, they actually spoke to merchants who are actually
having the problem of the high price with high cost, and they actually channeled, the word of mouth channeled us this business so far. This is what we meant with the organic, and word of mouth, based on word of mouth. But obviously, later on, we expect, once we start working properly, utilizing our business development activities, we expect to generate much more than this. Just for me to understand, how would you look like as a brand to someone like a regular customer from the street? So the usual customer who's buying something from you, the B2C. So when I go into your whatever, I'm not sure if it's application or it's a website or whatever, what do I see? What's that? What I face? Is that Amazon like something, or is like Onyx like something? So what is your proposal? Okay, the Onyx like something is only for B2B. Okay, so we also do it for B2C if they know us, but this is not what we're targeting, because our business has been 95% B2B. Basically, what you say is that inside you do everything, but basically these are different businesses. No, we do two things, not everything. We do two things. We do end-to-end, or half part, which is the shipping. So we have a marketplace like Amazon. To answer your first question, we have let me go to the. Okay, we have the marketplace, so we have a website and we have a mobile app, but this one is under development. We have a prototype, and it's not functional yet. Just for me to understand, why are you doing all of this? There are some like online shops in Armenia. Like Crossroads is a good example. There are some others as well. They basically sell stuff. So you go into that market. There you will basically probably need some marketing push so that people become aware of you, start buying from you. That's fine. This is a very different business from the business of transportation and delivery end-to-end, as you say. That it's a postage business, postal business. It's high post, Onyx, globbing, etc. So I just want to understand, why are you presenting these two very different businesses as one single business, and how do you share load between these two? How do you share marketing effort? How do you share your priorities? And basically, which one do you think will give you the lion share of revenue? Okay. First of all, we started with the logistics. And this is something we decided to do because having been working closely with our clients, which are the B2Bs, we realized that they have a problem. And we gave a lot of thought to come up with a product. On the problem side, the problem is cost, or is there any other problem? So as far as I understand, the only problem, the cost. So yes, you do it cheaper. Yeah. Because the others actually took a huge advantage of COVID. They raised their prices like 4 times compared to what was last year. And they're keeping like huge profits now. They're very happy. You came in, you dropped the prices. Yes, it's basically they can do the same. They just don't do that because they earn huge revenues now. They don't want to, right? The service that they are looking for is what Amazon or Crossroad or Buy.am is providing. But these companies, to provide this service, they're charging them up to 20, in case of some of them up to 40%, anywhere between 25 to 40%. So we have created the same product to help them digitize their offline selling business at a flat fee of $1. Well, this piece, you lost me. So again, Amazon is a huge supermarket for everybody. Are you going to be the second Amazon in the US? We will become, but we are not promising the businesses what Amazon promises. When you go to Amazon... You just said you are going to be the Amazon for them. So, and then you say you don't promise what the Amazon promises. So okay. Again, clarify. I am an Armenian. Amazon promises. I am an Armenian food production company, and I want to sell my bottles of juice in US, right? So, what's your role in there? Okay, just to put it apple to apple,
when a business goes to Amazon, they can go for two main reasons. Some companies go for one reason, but if they want to go, they can win two values from Amazon. One, it's because they don't want to invest in a digital platform, so they can use that. So whenever they have an order, they ask their clients to go on Amazon and buy it. Right? If you're a company and you don't have a digital platform, and someone asks you, he's in the US and he wants to buy your product, if you don't have a guide, if you don't have a website, then you can tell, okay, my product is on Amazon, you may place your order there. So this is one thing. So it's digitalizing the offline business. This is one. Two, it's because they give them visibility. And for these two services, depending, each merchant is using them for one of these reasons, and for that they charge them 25%. What we are doing. My question is here. Sorry for interrupting you, because we have a time limit. If I don't have a website, I don't have visibility. So these two reasons are just one reason. I don't have visibility. I need Amazon to provide me visibility. I may occasionally have customers without any visibility. That could happen, but then I mean. That's okay. Not a regular demand. Okay, we have a database. If we only take Armenian, we're coming from Lebanon. In Lebanon, we have a database of 3,000 online businesses who only have social media and don't have the website, and they are looking for us to launch our product. In Armenia, so far, we have a database of 1,000 online shops who only have social media, and some of them are already present on Crossroad and Buy.am, the ones that are registered. And among these 1,000, you have the registered ones. Some of them are on Buy.am, but we have already spoken to them, and they said, obviously, if someone asks to buy my product, I will not ask them to buy on Buy.am. I will ask them to buy on your marketplace, because you're only charging me $1, whereas they are charging me 25% or more. So you're basically another shop, and you're promising to give them some sales. No, we have. Okay, so we are doing this. So we're doing. If I have 1,000 shops selling on my platform, I start day one with 0 traffic, and every time they channel, because we are providing them very efficient model. If each shop brings me 100 traffic, so after each shop brings the 100 traffic, I will go organically from 0 traffic to 10,000 traffic, and we will help this. And with time, we will become a marketplace. With time, whether that is 2 years or 3 years or 5 years, we will become a significant marketplace to compete certainly against Buy.am and Crossroad, and competing against Amazon, that's a totally different ballgame. Վերջ մենք վերջացրեցինք մեր Վենչուրային Համաժողովի առաջին մասը, կհանդիպենք վաղը ժամը 11-ին, կշարունակենք, կլսենք 12 թիմերի, իսկ այսօրվա համար արդեն ժամը 6-ին կարող եք հրավիրում ենք առաջին հարկ, դիների, և նաև փոքր տեխնիկական հարց, ովքեր որ եկել էին ավտոբուսով և գնալու են, ժամը 7-ին ավտոբուսը ձեզ կսպասի հենց Մարիոտի առջև, Եվ վերջ այսքանը կարծում եմ, եթե հարցեր չունեք։ Հա, մի հարց ունեմ, էլի ուղղակի մեր աջանդայում 11:30-ից ենք վաղը սկսում, ինչ որ բան է փոխվել։ 11:15 remark-ն է, welcome remark։ Okay, բայց այսինքն առաջի թիմը սկսում է 11:30, նույնն է ինչ որ աջանդան։ Այո, լավ, մերսի։ Շատ լավ։ Այլ հարցեր։ Լավ, շնորհակալություն։